գործընկերներ, հանկեղծ ասած բավականին ոգևորված եւ ուրախ եմ, երբ ինձ տվեցին մասնակիցների քանակը։ Ինչպես գիտեք, առաջին ընթերցմամբ ազգային ժողովը մոտ 1 ամիս առաջ ընդունեց հանրակրության մասին օրենքում փոփոխությունները, որոնք որպես այդպիսին հերթական փոփոխություններ որակելը մեղմ ասած սխալ կլինի, որովհետև փոփոխությունները հսկայական են ամենատարբեր օրենքի ոլորտներին վերաբերող եւ հանձնաժողովի կրթության, գիտության, սպորտի, երիտասարդության, մշակույթի եւ սփյուռքի հարցերի հանձնաժողովում քննարկման ընթացքում հայտնվում է ընդդիմադիր գործընկերների առաջարկով մենք որոշեցինք կազմակերպել հանրային լսումներ, որպեսզի ավելի առարկայական, գուցե առաջին մասնագիտությունս օգտագործեմ եւ ասեմ, որ այսպես ասած առաջին ձեռքից տեղեկանանք այն բոլոր խնդիրների մասին, որոնք այսօր կան մեր դպրոցներում եւ լսենք ձեր կողմից նաեւ առաջարկություններ, ներկայացված նախագծի վերաբերյալ դիտողություններ, ինչպես ասացի, մոտ 130 մասնակից ցանկություն է հայտնել այսօր ներկա լինելու։ Մենք մի փոքր ընթացակարգային ասեմ, նախատեսել ենք մոտ 4 ժամ կտևի, բայց հասկանալի է, եթե մի փոքր էլ անցնի, կարծում եմ ազգային ժողովի աշխատակազմը դեմ չի լինի մեզ, որքի ջեր զբաղեցնենք։ Նախագիծը կներկայացնի կրթության, գիտության, սպորտի եւ երիտասարդության, մշակույթի եւ սպորտի երիտասարդության հարցերի նախարարի տեղակալ Տիկին Ժաննա Անդրեասյանը։ Ներկայացման համար այսպես այդ 4 ժամը, հա, մոտավորապես բաժանել ենք, թե նաև հաշվյալով նախկինում փորձը հանրային լսումների, մոտավորապես 30 րոպե կտևի հիմնական զեկույցը, որին կհաջորդեն հիմնական զեկուցողին հարցեր ձեր կողմից։ Այստեղ տեխնիկական մի քանի բաներ նշեմ, հարցադրումները կլինեն տեղից, բարձախոսը միացնելու համար փոքրիկ ձեր մոտ ոնց որ ձախ կողմից է, այդ աջ կողմից է, հա, կսեղմեք եւ կմիանա տակ հարցերը, հարցերը այսպես, հա, եթե ձեռքով կանեք, ես հերթականությամբ բոլորին կտրամադրեմ, ելույթներ կհաջորդեն հարց ու պատասխանից հետո, ելույթների հետ կապված մեր փորձագետներ աշխատակազմից կամ դուք կմոտենաք կամ իրենք կասեն, կգրանցվեք, խնդրեմ նշել անունականունը, եթե կազմակերպություն եք, նաև կազմակերպության անվանումը, եւ ելույթները կլինեն ըստ այդմ։ Մենք նախատեսենք ելույթները մոտավորապես 1 ժամ, կախված գրանցումից ըստ էության կբաժանենք ժամանակահատվածը, որպեսզի բոլորիդը խոսք տրվի, եթե ելույթ ունեցողները քիչ կլինեն, բնականաբար այդ ժամանակահատվածը ավելի մեծ կբաժանենք, եթե շատ լինեն, խնդրում եմ ներողամիտ լինեք, փորձեմ բոլորին էլ ձայն տալ։ Ես անկեղծ ասած ակնկալում եմ ես քննարկմանը ձեր կողմից անկեղծ, բավականին անկեղծ քննարկում։ Ես ընտրում եմ առանց կաշկանդվածության ներկայացնել ձեր առօրյայում, պրակտիկայում հանդիպող այդ խնդիրները, որոնք կան, որոնք գուցե ներառված չեն նախագծում որպես լուծումներ, եւ նաեւ կարող է լինել մեկ այլ տարբերակ, որ մեր պատկերացմամբ այդ խնդիրները մենք փորձել ենք արտացոլել, լուծումները արտացոլել նախագծում, բայց ձեր կարծիքով դրանք ըստ էության լուծումներ չեն։ Ես ակնկալում եմ ձեր անկեղծ եւ օբյեկտիվ ելույթները լսել, ասեմ, որ որևէ ժամանակապակում չի լինի սուր քննադատությանը, եղեք ազատ, բայց խնդրում եմ խոսենք օրակարգից եւ առանց որևէ հստակ, այսպես ասած, անձնային անունների կամ վիրավորանքի, սա պարզապես ինտուիցիոն ինձ էլ հաճելի չի լինի ընդհատել նման ելույթները, բայց լիահույս եմ, որ նման բան չի լինի։ Իմ տեսակետները բնականաբար ես էլ կհայտնեմ, բայց որպեսի մեր ժամանակը չխնայենք, նաև կարծես թե ամբողջությամբ նշեցի ընթացակարգը, այս պահի դրությամբ Տիկին Անդրեասյան, ես կխնդրեմ, հա, հիմնական ամբիոնին մոտենակ, եւ Տիկին Անդրեասյանը կներկայացնի հանրակրության օրենքի փոփոխությունների նախագիծը, ինչպես ասի, դրան կհաջորդի արդեն ձեր կողմից հարց ու պատասխանը։ Խնդրեմ, Տիկին Անդրեասյան, դուք ունեք մինչև 30 րոպե ժամանակ։ Շնորհակալություն։ Հարգելի պարոն Գաբրելյան, հարգելի պատգամավորներ, գործընկերներ, խորհրդանական լսումների հարգելի մասնակիցներ։
Թույլ տվեք նախ եւ առաջ շնորհակալություն հայտնել ազգային ժողովի հադասային հանձնաժողովին, հանրակրթության մարտահրավերների եւ դրանց լուծումների շուրջ լսումներ կազմակերպելու համար։ Վստահեցնում եմ, որ կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը ամենայն ուշադրությամբ լսելու է այսօր հնչած բոլոր մտքերն ու ելույթները, հետևություններ անելու եւ քննարկումներ ծավալելու ըստ անհրաժեշտության դեմք նույնպես առաջիկա փոփոխությունների օրակարգումներ առելու համար, որովհետև փոփոխությունը կարևոր է, սայն ավելի կարևոր է, որ այն լինի հնարավորինս որակյալ եւ մտածված։ Կուզեմ նաեւ շնորհավորել մեզ բոլորիս եւ առաջին հերթին հանրակրթությունը վերջին երկու դժվար տարիների ընթացքում հնարավոր դարձնողներին կրթության միջազգային օրվա առիթով, որ նշվում էր 3 Նախորդ տարի կրթության միջազգային օրն անցավ ուսուցիչներ ու ուսումնառության հերոսներ խորագրով, նշանավորելու այն ջանքը, որ դրեցին մանկավարժները համավարգի պայմաններում, իսկ մեր երկրում նաև պատերազմի ու հետպատերազմական ժամանակաշրջանում ապահովելու մեր երեխաների կրթությունը։ Շնորհակալություն աշխատանքի համար։ Վերջին շնորհակալությունս ուղղում եմ այն բոլոր մարդկանց եւ կառույցներին, որոնք օրնի բուն եւ նվիրված աշխատում են հանրակրթության իրենց բաժին ընկած մասը հնարավորինս որակյալ իրականացնելու համար։ Այս մարդկանցից նաև ներողություն եմ ուզում խնդրել, որովհետև հետագա խոսքը կառուցելու եմ խոսելու խնդիրների մասին, որոնք այս մարդկանց եւ խմբերին առնչություն գրեթե չունեն, սակայն այդ խնդիրների պատճառով է նաև, որ այս նվիրյալ օղակների աշխատանքը տեսանելի չէ այն ձևով եւ չափով, որին արժանի է։ Միաժամանակ հասկանում եմ, որ ամեն անգամ խնդիրների մասին խոսակցությունը իրենց գործն անող մարդկանց թողնում երկակի զգացումներով, գուցե նեղսրտությամբ։ Բայց այսօր չունենք այլ ընտրանք, քան խոսել մեր դպրոցի խնդիրներից։ Ուստի ներողություն, եթե խոսքս կհնչի կտրուկ, տեղ-տեղ ցավեցնող, տեղ-տեղ վրդովմունք կառաջացնի, բայց այս հարթակը եւ այս թեման կոմպրոմիս չի ենթադրում։ Եկեք խոսենք բաց։ Մեզ հաճախ մեղադրում են, որ փորձում ենք փոխել դպրոցը, կամ չխուսափեմ հնչող մեղադրանքը կանխավ բարձրաձայնելուց, քանդում ենք դպրոցը։ Եկեք հասկանանք, որ դպրոցի մասին է խոսը։ Մեր երեխաներն այսօր ամբողջությամբ անցնելով 12-ամյա հանրակրթությամբ, եթե լավ սովորեն, ապա իրենց կարողությունները կկարողանան իրականացնել 57%-ով, կամ կեսից մի փոքր ավել։ Ինչ որ առումով փաստորեն դպրոցի ավարտին մնում ենք կիսամարդ կամ կիսաքաղաքացի մեր չիրացվածությամբ։ Այն արդյունքը, որին հասնում ենք երեխաների կյանքի 12 տարին վերցնելով, կարող ենք ստանալ շուրջ 9 տարում։ Ինչ ենք անում մենք մեր երեխաների կյանքի այն 3 եւ ավելի տարիների հետ, որ վերցնում ենք դպրոցում եւ տեղը ոչինչ չենք տալիս։ Մինչեւ 20 առարկա ենք անցնում միջին դպրոցում։ Ամեն առարկան այն կենտրոնն է, որի շուրջ պատտտում ենք երեխային։ Ու ամեն տարի նոր ջերմեռանդությամբ խոսում նոր առարկա ներդնելու մասին, մոռանալով, որ կարևորը առարկաները չեն, երեխան է։ Նախորդ տարի շատ քննարկվեց այն հանգամանքը, որ 2015 թվականի բնագիտության եւ մաթեմատիկայի միջազգային հետազոտության մեր երկրի արդյունքով տարրական դպրոցի ավարտին ամեն երրորդ երեխան չի կարողանում կարդալ եւ պարզ տեքստեր հասկանալ, չնայած գրաճանաչ է։ Ֆունկցիոնալ անգրագիտություն է սրա անունը, երբ կարծես գիտես տառերն ու թվերը, բայց դա անօգուտ գիտելիք է, որովհետեւ անգիր գիտելիք է, կիրառության չտանող, մտածելու չդրթող, հմտություն եւ կարողություն չդարձող գիտելիք է։ Օրինակ, գիտես գումարել ու բաժանել որպես թվաբանական գործողություն, բայց ամենապարզ մաթեմատիկական խնդիրը կարագրող տեքստը չես հասկանում, որպեսզի պատկերացնես ինչը ինչին գումարել կամ գուցե հանել։ Չնայած աղմուկը այս թվի շուրջ էր, բայց մեր խնդիրները սրանով ամենևին չեն սահմանափակվում։ 2003-ից 15 թվականներին Հայաստանում աշակերտների 16-28%-ը չի կարողացել հաղթահարել մաթեմատիկայի միջազգային գնահատման ստորին շեմը։ Սա վկայում է ամբողջ թվերի 10-րդական կտորակների մասին տարրական գիտելիքների բացակայության, թվաբանական պարզ գործողություններ կատարելու անկարողության մասին։ Աշակերտների 8-11%-ը այնքան ցածր միավոր է տացել, որ անհնար է եղել նրանց գնահատել։
2003-ից 10 թվականներին Հայաստանում աշակերտների 24-ից 42%-ը չի հաղթահարել բնագիտության միջազգային գնահատման ստորին շեմը։ Սա վկայում է կյանքի մասին գիտությունների և ֆիզիկայի բնագավառում հիմնարար գիտելիքների բացակայության մասին։ Օրինակ, որ գրիպը վիրուսային հիվանդություն է, գեները ժառանգվում են երկու ծնողից և նման պարզ փաստ։ 19 թվականին Հայաստանում բուխ դիմորդների մոտ 20%-ը չի հաղթահարել հայոց լեզվի կենտրոնացված միասնական քննության նվազագույն շեմը։ Հայոց լեզվի և գրականության առարկայի ավարտական քննության նվազագույն շեմը 17-18 թվականներին հաղթահարել է 9-րդ դասանի աշակերտների միայն 54.6%-ը։ Ցուցանիշները խոսում են հայոց լեզվի թույլ իմացության կամ առհասարակ չիմացության մասին։ Սրան գումարենք սոցիալական արդարության տեսանկյունից մտահոգջային իրավիճակը, ըստ որի ընտանիքի սոցիալ-տնտեսական վիճակը էապես պայմանավորում է երեխայի կրթական արդյունքը, նաև քննությունների արդյունքներին գյուղաբնակ և քաղաքաբնակ երեխաների համար։ Միավորների տարբերություն կա։ Այս տարբերությունը երեխաների խնդիրը չի, մեր խնդիրն է և մեր տված կրթության։ Գյուղական բնակավայրերում երեխաները պաշտոնապես զրկված են կրթության նույն հնարավորություններից ավագ դպրոցի մակարդակում, հոսքային ուսուցում միջնակարգ դպրոցներում չի իրականացվում։ Հայաստանը բնագիտության մաթեմատիկայի միջազգային գնահատմանը մասնակցել է նաև 19 թվականին և որոշ առաջընթաց է գնահատել 15 թվականի նկատմամբ։ Մասնավորապես ֆունկցիոնալ անգրագիտության պայմանական շեմից 400 միավորից ցածր հավաքած սովորողների մասնաբաժինը 30%-ից կրճատվել է 20%-ի, բայց սա շարունակում է մնալ մտահոգող ցուցանիշ։ Այդուհանդերձ կուզենայի ուշադրություն հրավիրել մեկ այլ հանգամանքի վրա, որ ցույց է տալիս, թե ինչպես ենք գնահատում մեր երեխաներին և ինչքան խնդրահարույց է գործող գնահատման համակարգը։ Նույն ուսումնական տարիներին, երբ միջազգային այս տուգատեսերը գրանցում էր իմ մեջ բերած արդյունքները, պաշտոնական վիճակագրությունը բոլորովին այլ արդյունքներ էր գրանցում։ Օրինակ, 15-16 ուսումնական տարում 4-րդ դասարանում տարեվերջյան գիտելիքների ստուգման գործընթացին մասնակցել է 33610 երեխա։ Անբավարար գիտելիք ցուցաբերել է ընդամենը 18 մասնակից։ 16-17 թվականներին այս նույն գործընթացին մասնակցած 33230 աշակերտներից անբավարար գիտելիքներ 20-ի մոտ է գրանցվել։ Սա ևս մեկ անգամ ցույց է տալիս, որ հանրակրթության բովանդակության փոփոխությունները լիովին արարածված են նաև գնահատման կարգի փոփոխության մասով։ Չեղարկել անբավարար գնահատականի շեմը, որ չի աշխատում, պատասխանատվություն վերցնել սովորողի հետ աշխատել տարվա ընթացքում, հավելյալ կրթական աջակցություն ցույց տալ, կիրառել գնահատման բազմազան ձևեր, սովորել և սովորեցնել, որ գնահատական միայն թվանշան չէ, որ հաճախ դառնում է կյանքի և մահու հարց սովորողի, բայց ավելի հաճախ ծնողի համար։ Նշեմ, որ այս տարի, երբ կրթության զարգացման և հնարավորությունների ազգային կենտրոն հիմնադրամը փորձել է ի հայտ բերել կիսամյակում անբավարար գնահատված սովորողներին, վերջիններիս հետ երկարօրյա հավելյալ աշխատանք իրականացնելու համար, որևէ նման երեխա չի հայտնաբերել։ Մեր երիտասարդների մեծ մասի համար մանկավարժությունն այն մասնագիտությունը չէ, որ կարելի է ընտրել։ Այսօր մենք մանկավարժական համալսարանի առաջին 4-րդ կուրսերում միասին ունենք 7 հոգի, 7 ուսանող, որոնք սովորում են, որպեսզի դառնան ֆիզիկայի ուսուցիչ։ 2018-ին դիմել են 4 հոգի, հաջորդ տարի 3, մյուս տարի 4։ Քիմիայից պատկերն ավելի վատ է։ 1 հոգի դիմել է 2017-ին, 1 հոգի 2018-ին, մյուս տարիներին 3-ական հոգի։ Ընդհանուր առմամբ ամեն տարի մեր շուրջ 21,000 շրջանավարտներից մանկավարժ դառնալու ցանկություն է հայտնում ընդամենը շուրջ 500 հոգի, այնինչ մեր ուսուցիչների գրեթե կեսը 50-ից բարձր տաճի է, ինչը նշանակում է, որ առաջիկա տասնամյակում պետք է ուսուցչական կազմի էական համալրում իրականացվի, ամեն երկրորդ ուսուցիչը պետք է նոր մուտք գործի համակարգ, որտեղից։ Այսօր արդեն տարեկան ուսուցչան ավելի քան 700 տեղեր թափուր են մնում և չեն լրացվում։ Դժվարանում է ուսուցիչ գտնելը նույնիսկ քաղաքային դպրոցնում։ Ուսուցիչների միջին ծանրաբեռնվածությունը լրիվ դրույք էլ չի կանում, 0.7 դրույք է միջինում։ Նույնիսկ այն պարագայում, երբ ամրագրվում է նվազագույն դրույքաչափ, մարդիկ չեն ստանում նույնիսկ այդքանը, փաստացի թեր բեռնվածության պատճառով։
Միաժամանակ 108000 ութար նվազագույն եւ 125000 դրամ միջին դրույքաչափը նույնիսկ մեծ ցանկության դեպքում որևէ մեկը չի կարող մրցակցային համարել։ Խնդիր է մնում ուսուցչի աշխատանքային ժամանակի կառուցվածքը 22 դասավանդվող ժամերով, որը պրակտիկորեն անհնար է դարձնում ուսուցչական այլ աշխատանքի այլ բաղադրիչների որակյալ իրականացումը։ Իբրև թե աշխատավարձի ավելավճար խրախուսող տարակարգի մեխանիզմով 10 տարում անցել է ուսուցիչների միայն 6.2%-ը, որոնց 94%-ն էլ ընդամենը 10% ավելավճար է ստանում այս աշխատավարձի նկատմամբ։ Բոլոր ուսուցիչներին պարտադրում ենք անցնել վերապատրաստման նույն ծրագրով, նույնիսկ եթե այդ ուսուցիչը ինքը վերապատրաստում է նույն ծրագրով այլ ուսուցիչներ, եւ ուսուցչի մասնագիտական զարգացման կարիքը այլ է։ Այնինչ նույն միջազգային ստուգատեսերը հուշում են, որ այդ մասնագիտական զարգացման կարիքը այլ է։ Օրինակ, երեխայի կրթական արդյունքը էապես կախված է ուսուցչի ստաժից։ Ամենացածր արդյունքը գրանցվում է միջև 5 տարվա ստաժ ունեցող ուսուցիչների մոտ։ Ամենաբարձրը 15 տարուց ավել ստաժ ունեցողների, շուրջ 30 միավորի չափով։ Սա արդեն իսկ վկայում է օրինակ այն մասին, որ անհրաժեշտ է մասնագիտական զարգացման առանձին մոտեցում սկսնակ ուսուցիչների համար։ Այսպիսի օրինակները բազմաթիվ են, դրանք ցույց են տալիս տարբերակված մոտեցման անհրաժեշտությունը։ Մեզ հաճախ թվում է, թե մեր հանրակրթությունը Երևանի կենտրոնի դպրոցներն են կամ քաղաքային մեծ դպրոցներն են։ Մեր 1400 դպրոցներից շուրջ 800-ը իրենց բնակավայրի միակ դպրոցն են։ Դպրոցների շուրջ 66.5%-ը ունի միջև 300 սովորող։ Միջև 100 աշակերտ ունեցող դպրոցները ազում են դպրոցների ընդհանուր թվի 31.5%-ը։ Մենք պետք է հասկանանք, որ մեր դպրոցական շենքերի ընդհանուր հզորությունը նախատեսված է շուրջ 650,000 աշակերտների համար, այնինչ աշակերտների թիվը շուրջ 400,000 է։ Այդ շենքերի ծանրաբեռնվածությունը որոշ դեպքերում պահպանման տեսանկյունից անարդյունավետ է դարձնում առկա ծախսերը, ուղղորդելով գտնել ավելի թիրախային լուծումներ, գույքային և վարչատնտեսական կառավարման նոր մոդելներ։ Մասնավորապես դպրոցների բեռնվածությունը ցույց է տալիս, որ դպրոցների 26.3%-ը միջև 25% բեռնվածություն ունի, 1/4 հասով է աշխատում։ Դպրոցների շուրջ 20%-ի դեպքում էլ բեռնվածությունը 25-50% է, այսինքն ավելին քիչ քան կեսը։ Նման դեպքերում հաստատությունը պետք է ընդլայնի իր նշանակությունը գործելով իբրև համայնքային կենտրոն, ապահովելով բնակավայրի մշակութային, մարզային, ժամանցային միջավայրերն ու ենթակառուցվածքները, ինչպես նաև համայնքի նախադպրոցական, լրացուցիչ և շարունակական կրթության ըստ անհրաժեշտության նաև արհեստագործական կրթության բաղադրիչները։ Դպրոցների կառավարման ոլորտում ունենք գործառույթների և լիազորությունների անարդյունավետ բաշխվածություն։ Տնօրենից պահանջվում ենք լինել լավ վարչատնտեսական կառավարիչ, լավ ովանդակային կառավարիչ, ուսումնական գործի լավ մասնագետ։ Հավաստագրման մեխանիզմով թե գործող տնօրեններին, թե համակարգ նոր մուտք գործողներին դնում ենք նույն վիճակում, պարտադրելով իրենց հաշվին անցնել վերապատրաստում, նույնիսկ եթե դրա կարիքը չկա, այնուհետև գրավոր և բանավոր քննական փուլեր 5 տարին մեկ սահմանադրության և այլ օրենքների իմացություն ստուգելով, այնինչ կառավարման որակ և հմտություններ պետք է ակնկալենք։ Դրանով անգիրի մշակույթը առավել արմատավորում ենք նաև այն մարդկանց մոտ, որոնք պետք է կոչված լինեն կառավարել դպրոցը։ Զարգացման ծրագրերը վերածել ենք շինարարության ծրագրի, ով ավելի լավ կփոխի դպրոցի դռներն ու լուսամուտը, նոր համակարգիչ կգնի կամ կվերանորոգի ցանկապատը։ Դպրոցի կառավարման կոլեգիալ մարմինը խորհուրդը նեղացրել հասցրել ենք մի նպարկի դպրոցի տնօրենի ընտրության։ Դպրոցական խորհուրդն այսպիսով դարձել է տարբեր շահերի սպասարկման խումբ, հիմքից անհնար դարձնելով ովանդակային քննարկումը դպրոցի զարգացման խնդիրների շուրջ շահագրգիռ խոսակցությունը։ Ներդրել ենք ներառական կրթությունը, բայց երեխաների մի մասին կոչում ենք ներառական եխաներ, չնկատելով նույնիսկ ինչպես է ներառականը դառնում պիտակ։
Կրթության ֆինանսավորման բարձրացված չափքանակով նպաստել ենք նրան, որ փակելով հատուկ դպրոցները, որոշ ընդհանուր հանրակրթական դպրոցներ վերալենք նոր տիպի հատուկ դպրոցների, առաջ բերելով կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաների գնալով աճ թվի որոշ դպրոցներում և զրո ներկայացվածության այլ դպրոցներում։ Երեխան չի ընտրում դպրոցը, ոչ, որովհետև չի կարող գնալ այն դպրոցը, որը գուցե կուզեր կամ իրեն համար կլիներ, որովհետև չնայած բոլոր դպրոցները հրճակված են ներառական, բայց որոշ դպրոցներ դեռ շատ հեռու են դրանից։ Իսկ կրթության բարձրացված չափականակով ֆինանսավորումը գրեթե չի ուղղվում երեխայի կարիքներին համապատասխան միջավայր և ծառայություններ ձևավորելու, այլ բավարարվում է ստանդարտ ուսուցչի օգնականի հաստիքներ դնելով, բայց օգնելով խելամիտ հարմարեցումների և անհրաժեշտ աջակցության ողջ շղթան։ Համաձայնեք, որ այս դպրոցը ավելյալ քանդելու կարիք չի զգում։ Հիմա, ինչ ենք առաջարկում և ինչու ենք արծում, որ մեր առաջարկածը թվարկված խնդիրների գոնե մի մասը իզորու է լուծել։ Հանրակրթության փոփոխության նախագիծն իր հիմքում ունեցել է այս և մի շարք այլ խնդիրների վերլուծությունը, տարբեր ուղղություններ սկիզբ առած բարեփոխումների գործընթացները և նպատակադրում է 4 հիմնական ուղղություն։ Առաջինը հանրակրթության բովանդակության փոփոխություններն են, և այս գործընթացը մենք սկսել ենք արդեն տևական ժամանակ։ Շուրջ 1 տարի է, ինչ կառավարությունը հաստատել է հանրակրթության նոր պետական չափորոշիչը, որ փորձարկվում է Տավուշի մարզում։ Սրանով փորձ ենք անում անցում կատարել կարողունակությունների կամ կոմպետենցիաների վրա հիմնված կրթությանը, շեշտադրելով գիտելիքը, հմտությունը, արժեքն ու դիրքորոշումը որպես դպրոցի ընդհանուր անդիք։ Դրանով իսկ դպրոցի առաջ դրվում է գիտելիքը հմտության և կարողության վերածելու, ինչպես նաև դասարակության խնդիր լուծելու հարց։ Առանցքային կոմպետենցիաները բացվում են ըստ կրթական աստիճանների սահմանված վերջնարդյունքներով, որոնք էլ այնուհետ դրսևորում են գտնում առարկայական ծրագրում։ Զուգընթաց փոխվում է գնահատման համակարգը, դպրոցներին տրվում է մանկավարժական ինքնավարության և ստեղծագործականության մեծ պաշար, ձևավորելու իրենց ուսումնական պլանները, առարկայական ծրագրերը, գնահատման մոտեցումները։ Եթե ստեղծարար քաղաքացիներ են ակնկալում դպրոցի ավարտին, ապա դպրոցը ինքը պետք է լինի նման միջավայր։ Սա է բովանդակային փոփոխության հիմնական ուղերձը, համադրվելով վերառարկայական մոտեցումների, ծրագրերի բեռնաթափման և այլ խնդիրների լուծման անհրաժեշտությամբ։ Օրենսդրական փոփոխության փրակրթության մասին օրենքը բերվում է նույն տրամաբանության դաշտ, փոխված են համապատասխան հակացությունների սահմանումները, ձևակերպումները։ Երկրորդ հիմնական ուղղությունը, որի մասին կուզեմ խոսել, ուսուցիչների մասնագիտական զարգացման և խրախուսման քաղաքականության փոփոխությունն է։ Եվ այստեղ այն հիմնականը, ինչ փորձում ենք անել, ուսուցչի մասնագիտական զարգացման դաշտի ընդլայնումն է և դրա փոխկապակցումը նաև ուսուցչի վարձատրության համակարգին։ Բազմազանեցվում են ատեստավորման ձևերը։ Օրենսդրական ամրագրում է ստանում կավոր ատեստավորման գործընթացը։ Վերապատրաստումները դրվում են ըստ կարիքի մասնագիտական զարգացման տրամաբանության մեջ, և եթե նկատել եք, լրամշակված նախագիծը ոչ թե 5 տարին մեկ վերապատրաստման պարբերականություն է ենթադրում, այլ ենթադրում է ըստ ցահայտված մասնագիտական զարգացման կարիքի անհրաժեշտ վերապատրաստում։ Սա նշանակում է, որ օրինակ, ինչպես ես նշեցի, սկսնակ ուսուցիչների պարագայում այդ վերապատրաստումները կարող են լինել ավելի հաճախ և այլ տրամաբանության մեջ, իսկ ավելի փորձառու և հմուտ ուսուցիչների պարագայում կարող են նույնիսկ լինել ավելի կարճատև և ավելի քիչ հաճախականությամբ։ Կարևոր եմ համարում նաև, որ օրենքի նախագծով մենք ներդնում ենք ուսուցչի մասնագիտական չափանիշի կամ ստանդարտի հասկացությունը, և այս հասկացությամբ փորձում ենք նկարագրել մեր ակնկալիքն ու մեր սպասումները ուսուցչից։ Այլ կերպ ասած, սրանք ուսուցչի կոմպետենցիաներն են։ Եվ սա փոխկապակցում ենք տարարքի տրամաբանությանը, որ նստեղության դառնալու է ուսուցչի արդեն մանկավարժական հմտությունների և կարողությունների գնահատման և ճանաչման մեխանիզմ։ Այս ամբողջ տրամաբանությունը աշխատում է հետևյալ կերպ։ Ուսուցիչը մուտք գործելով համակարգ հնարավորություն է ստանում անցնել առաջին հերթին այն ատեստավորման ձևաչափով, որը կոչված է ընդամենը բացահայտելու ուսուցչի
տվյալ մասնագիտական ոլորտում գիտելիքի իմացության աստիճանը կամ կամավոր ատտավորումը։ Սրա արդյունքում նախատեսում ենք, որ պետք է փոխվի նաև ուսուցչի դրույքաչափը, եւ այս դրույթը հստակ ամրագրվել է օրենքի լրամշակված նախագծում։ Ընդ որում բազմիցս խոսել ենք այն մասին, որ այդ դրույքաչափի փոփոխությունը պետք է լինի էական, այսինքն խոսքը չպետք է լինի 10, 20, 30,000 դրամ փոփոխության մասին, այլ եթե այս պահին 108,800 դրամ նվազագույն դրույքաչափ է սահմանված, ապա առնվազն պետք է քննարկենք օրինակ դրույքաչափը մինչև 200,000 դրամ դարձնելու հնարավորությունը։ Այնուհետև ուսուցիչ անցնելով կամավոր ատեստավորման համակարգով նաև այս դրույքաչափի պատմամբ կարող է ստանալ մինչև 50% հավելավճար, եւ այնուհետև արդեն կունենա հնարավորություն տարակարգի մեխանիզմով անցնել եւ կրկնապատկել աշխատավարձը։ Սա նշանակում է, որ գործող ձևաչափով օրենքի ընդունման պարագայում մենք գնալու ենք ատեստավորման կարգի նման փոփոխությունների, եւ հաշվարկներն արդեն արված են, որպեսզի մենք կարողանանք ուսուցչի 400,000 դրամ աշխատավարձը դարձնել մի իրողություն, որը կարող է հասանելի լինել մեր ուսուցիչների զգալի մասին, եւ տարեց տարի հուսով ենք, որ բոլոր ուսուցիչերին։ Իհարկե, այստեղ կարևորում եմ նաև տարակարգի համակարգի այն փոփոխությունը, որոնք էապես պետք է հեշտացնեն տարակարգի ստացումը այն ուսուցիչների համար, որոնք իրոք բավարարում են այդ որակական չափանիշների և հանված են ընթացակարգային մի շարք փոփոխություններ, որոնք խիստ դժվարացնում էին այս համակարգից օգտվելը, ինչպես օրինակ դպրոցից դպրոց տեղափոխման պարագայում կամ նույնիսկ պայմաններին բավարարելու դեպքում անմիջապես հաջորդ տարակարգին դիմելու անհնարին դեպքներ։ Այս բոլոր խնդիրները կարգավորված են, և օրենքի ընդունման պարագայում կարծում ենք, որ տարակարգից օգտվելը հնարավորությունները ուսուցիչների համար էապես կընդլայնվեն։ Երրորդ ուղղությունը, որի մասին կուզեի խոսել, ներառական կրթության տրամաբանության և համակարգի փոփոխությունն է։ Եվ այստեղ մենք էական փոփոխություններ ենք առաջարկում, այդ փոփոխությունները սկսելով կրթության առանձնահատուկ պայմանների կարգի հասկացումից և դրա սահմանումից։ Փորձել ենք անցում կարել միայն հաշմանդամությունն ունեցող երեխաների պատկերացման վրա հիմնված կրթության առանձնահատուկ պայմանների կարգի ձևակերպումից դեպի ավելի լայն ձևակերպումը, որը հնարավորություն է տալիս յուրաքանչյուր առանձին դեպքում գնահատել նաև կրթության առանձնահատուկ պայմանների կարիքը, եթե երեխան եկել է օրինակ լեզվական այլ մշակույթից եւ ունի հավելյալ աջակցության կարիք օրինակ հայերենի իմացության համար, նաև ցանկացած այլ հուզական վարքային առանձնահատկություններ, որոնք պահանջեն հավելյալ աշխատանք երեխայի հետ, այս ձևակերպմամբ կկարողանան ընդգրկվել, և հետևաբար նաև օրենքը կընձրի հնարավորություններ այս երեխային պատշաճ աջակցություն ցուցաբերելու։ Կարևոր եմ համարում նաև, որ կրթության առանձնահատուկ պայմանների կարիքի դեպքում դիտարկել ենք ոչ միայն դժվարությունները, այլ նաև առանձնահատուկ պայմաններ ենք փորձում դիտարկել այն երեխաների համար, որոնք արտակարգ ընդունակություններ են ցուցաբերում և որոնց ուսումնառությունը նույնպես պահանջում է սովորականից տարբերվող մոտեցումներ։ Շատ կարևոր է, որ ներառական կրթության տրամաբանության մեջ ներդնում ենք նոր հասկացություն, հատուկ դպրոց ռեսուրս կենտրոնի հասկացությունը, և սրանով նպատակ ունենք համընդհանուր ներառման անցնելու մեր քաղաքականությունը ընդլայնել, քննարկելով նաև դեռևս գործող հատուկ դպրոցների դերի և գործառույթների վերափոխում, դրանց իրապես մասնագիտացված ռեսուրս կենտրոնների վերածելու մեր քաղաքականությունը։ Միաժամանակ կարծում եմ, որ երեխակենտրոն մոտեցման շրջանակներում էական է, որ օրենքից ուղղակի հանել ենք հակասոցիալական վարք դրսևորող հասկացությունը։ Անկեղծ ասած, գտնում եմ, որ այդ հասկացությունը պետք էլ չէ, որ ունենայինք մենք օրենքում, և սա նշանակում է, որ մենք կփորձենք այլ պատասխանատվություն և այլ մոտեցումներ որդեգրել բոլոր այն երեխաների նկատմամբ, որոնք ունեն նաև համապատասխան աջակցության կարիք։ Եվ իհարկե խիստ կարևոր փոփոխություն է ներառական կրթության ֆինանսավորման տրամաբանության փոփոխությունը, մասնավորապես առաջարկում հրաժարվել կրթության
բարձրացված չափականակով ֆինանսավորման մոտեցումից, որը առաջ է բերել այն խնդիրները, որ նշեցի, եւ անցում կատարել նպատակային ֆինանսավորմանը։ Նպատակային ֆինանսավորումը ենթադրում ենք երկու հիմնական տրամաբանության մեջ, մեկը խելամիտ հարմարեցումների եւ միջավայրային ծառայություններն են, ծախսերն են, որոնք կտրամադրվեն դպրոցին, եւ նախատեսել ենք, որ դպրոցների ֆինանսավորման նոր կարգով կունենանք առանձին բյուջե, որը յուրաքանչյուր դպրոցին հնարավորություն կընձեռի իրականացնել միջավայրային հարմարեցումներ, եւ երկրորդ այն ծառայություններն են, որոնք պետք է հասանելի լինեն երեխաներին դպրոցներում, եւ խոսքը այստեղ արդեն մասնագիտական համակազմի մասին է։ Չորրորդ ուղղությունը, որը թերևս ամենաշատ քննարկված ուղղությունն է, հանրակրթության կառավարման համակարգի փոփոխությունն է։ Ինչ ենք առաջարկում։ Առաջարկում ենք բաժանել մասնագիտացված գործառույթները, ունենալ առանձնացված վարչատնտեսական կառավարում, որի մեր տեսլականը հետևյալն է։ Մենք չենք պատկերացնում, որ դպրոցում պետք է լինի երկու անձ։ Մենք պատկերացնում ենք, որ դպրոցի վարչատնտեսական կառավարման գործառույթը պետք է իրականացնեն մասնագիտացված անձինք եւ կառույցները։ Այս լրամշակման ընթացքում մեր քննարկումներից նաեւ ավելի հստակ կամրագրենք, որ այստեղ խոսքը կարող է գնալ նաեւ իրավաբանական անձի մասին։ Ինչ է սա նշանակում, սա նշանակում է, որ դպրոցների գնումների, հաշվապահության, վարչատնտեսական այլ գործառույթների մասով մենք կարող ենք ունենալ մասնագիտացված կառույցներ եւ անձինք, որոնք այս գործընթացը կապահովեն մեկից ավելի դպրոցների համար։ Սա է մեր նպատակը։ Իսկ դպրոցների տնօրենները եւ մանկավարժական աշխատակազմերը կունենան հնարավորություն կենտրոնանալու բովանդակային գործընթացի վրա եւ ապահովելու այն կրթական արդյունքը, որը հստակ կամրագրվի կատարողական ցուցանիշներով եւ մոտեցումներով։ Ասեմ, որ լրամշակված տարբերակում, որը նաև հասանելի լինելու համար տեղադրել ենք եւս մեկ անգամ Իդրաֆթ հարթակում, կարող եք տեսնել, որ գործառույթները ամբողջությամբ բաժանված են եւ նույնիսկ ավելի մանրամասնացված, քան պետք է, որպեսզի որևէ մեկ մոտ լրացուցիչ հարց չաչանա, թե ինչ գործառույթները որ պետք է իրականացնի դպրոցի տնօրենը եւ որոնք է որ դպրոցի վարչատնտեսական համակարգման ներքո են։ Այնուամենայնիվ մենք պատրաստ ենք այսօր էլ լսել առաջարկներ եւ քննարկել այս հատվածում հետագա խմբագրումների հարցը։ Համենայն դեպս, հետագայում նաեւ մենք քննարկում ենք, որ այս գործընթացը պետք է էականորեն կապված լինի դպրոցների կառավարման բարեփոխման մեկ այլ բաղադրիչի հետ, որը դպրոցական խորհուրդների խոշորացումն է, եւ այստեղ մենք արդեն քայլեր նախաձեռնել ենք, նախորդ գարնանից մենք խոշորացրել ենք բոլոր այն համայնքներում գործող խորհուրդները, որտեղ բնակչությունը միջև 3000 հոգի էր, մենք այս տարի նախատեսում ենք վերանայել նաև դպրոցական խորհուրդների խոշորացման սկզբունքները եւ կարծում ենք, որ կգնանք էլ ավելի մեծ խոշորացման, հեռանկարում ունենալով համայնքային կրթական խորհուրդների ձևավորումը, որոնք կկարողանան քննարկել տվյալ բնակավայրի կամ համայնքի կրթական բոլոր ծառայությունների զարգացման հետ կապված հարցերը։ Մյուս կարևոր փոփոխությունը, որ իրականացնում ենք, դպրոցի գործադիր մարմնի ընտրության եղանակն է։ Օրենքի նախագծով առաջարկվում է, որ տնօրենները, ինչպես նաև վարչատնտեսական համակարգողները, եթե դրանք լինեն առանձին անձինք, պետք է նշանակվեն։ Օրենքի լրամշակված տարբերակում մենք հստակեցրել ենք, ինչպես պատկերացնում նշանակման գործընթացը։ Հայտարարվում է մրցույթ։ Մրցույթին կարող են դիմել բոլոր այն մարդիկ, ովքեր ունեն հավաստագիր, որտեղ հավաստագրի պահանջը պահպանվում է, չնայած եթե նկատել եք, ապա այստեղ հանել ենք նաև բանավոր քննության փուլը, գտնելով, որ կարելի է էապես բարելավել հարցաշարերը եւ բավարարվել գրավոր թեստավորման գործընթացով։ Ես ինքս անցյալ տարի շուրջ 1000 հավակնորդի հետ բանավոր քննություն անցկացնելու փորձ ունեմ եւ գտնում եմ, որ սա ամենաանարդյունավետ գործընթացներից մեկն է վարչական ռեսուրսի օգտագործման տեսանկյունից, նկատի ունեմ նախարարության եւ ներգրավված այլ կառույցների աշխատաժամանակը եւ ինչպես է դա ծախսվում։
Ինչպես նաև կարևոր է, որ մենք գործող տնօրենների համար հաստատագրման գործընթացը փոխարինել ենք ատեստավորման գործընթացով, որն ուղղակիորեն կապել ենք զարգացման ծրագրերի կատարողականի հետ։ Սա նշանակում է, որ եթե որևէ դպրոցի տնօրեն պաշտոնավարում է եւ ցաբերում է լավ արդյունքներ, ապա մենք որևէ խնդիր չունենք նրա հետ աշխատանքը շարունակելու, արհեստական մրցույթներ կազմակերպելու 5 տարին մեկ պարբերականությամբ եւ ատեստավորման արդյունքը կարող է լինել բավարար, որպեսզի մենք շարունակենք անձի հետ մեր համագործակցությունը եւ նրա պաշտոնավարումը։ Եվ կարծում եմ, որ այս բոլոր գործընթացները պետք է դիտվեն համադրության մեջ հասանալու կառավարման համակարգի ընդդրամաբանությունը, որ առաջարկում ենք։ Ինչպես ենք նշանակելու, այն անձինք, ովքեր ունեն հավաստագիր, դիմում են, մասնակցում են մրցույթին, ձևավորվում է մասնագիտական հանձնաժողով, որը դիտարկում է նրանց զարգացման ծրագրերը, տալիս է մասնագիտական եզրակացություն, որը դառնում է հիմ տվյալ անձի նշանակման համար։ Ինչպես ենք հավասարակշռում դպրոցական խորհրդի դերը։ Դպրոցական խորհուրդը ունենում է հնարավորություն անվստահություն հայտնելու տնօրենին, եթե վերջինս չի ցուցաբերում պատշաճ արդյունքներ։ Եվ սա նույնպես կարևոր ենք համարում, որովհետև փորձել ենք հավասարակշռել տարբեր օղակների լիազորությունները եւ հնարավորությունները այդ աշխատանքները իրականացնելիս։ Օրենքի նախագիծը պարունակում է նաև մի շարք այլ կարևոր փոփոխություններ, որոնք վստահ եմ հնարավորություն կունենամ հարց ու պատասխանի ժամանակ ներկայացնելու եւ փորձելով ամփոփել ու ավելի շատ հնարավորություն տալ հարց ու պատասխանին, անդրադառնա մի կարևոր հանգամանքի։ Ինչ է պետք նշածս փոփոխություններն իրականացնելու համար։ Սկզբունքայնություն, կամք, համբերություն, հետևողականություն, շահեկիցների համախմբում եւ մասնակցային գործընթաց։ Սկզբունքայնություն, կամք, համբերություն եւ հետևողականություն, թույլ տվեք ասել, ունենք։ Շահեկիցների համախմբման եւ մասնակցային գործընթացի համար էլ պատրաստ ենք դնել անհրաժեշտ ջանքը, եւ այսօրվա լսումները դրա վկայությունն են։ Շնորհալություն։ Շնորհակալ եմ Տիկին Անդրեասյան, բավականին անկեղծ խնդիրների մասին բարձրաձայնելու եւ նաեւ մեր լուծման տարբերակները սահմանված ժամանակում հնարավորինս հարամաչելի ներկայացնելու համար, եւ երկու տարբերակ կար կամ հարց հետո արձագանքի հնարավորություն, բայց քանի որ ըստ էության նաեւ ելույթների փուլ կա, եկեք սահմանենք, որ հարց տակ ավելավ այդտեղ ժամանակը մի քիչ շատ սահմանենք, մինչեւ 2 րոպե լինի հարցի տևողությունը, պատասխանը մինչեւ 3-ական րոպե։ Եվ երևի թե այսպես սկսեմ, հա, ովքեր ցանկություն ունենան, խնդրեմ ձեռք բարձրացնել, ես կտամ հնարավորություն եւ խնդրեմ ներկայանալ դրանից առաջ։ Այս կողմում հարցեր։ Այս կողմում չունենք։ Ով համեցեք։ Խնդրում եմ ասեք, նորից կարողա վերակազմեք հատուկ դպրոցները, այնպես ինչպես հնում եղել են։ Այսինքն՝ մտավոր դանասների դպրոց, թույլ սողնի դպրոց, թույլ տեսնողի դպրոց եւ այլն։ Ներողություն, ձեր հարցեր կարող ենք վերականգնել։ Կխնդրեմ, հա, ոնց է վերականգնել։ Խնդրեմ ձեր բարձրախոսը անջատեք, հա, ովքեր հարցը կտա։ Շնորհակալ եմ։ Նորից կրկնեմ։ Ուրեմն խնդրում եմ ասեք, նորից վերակազմելու են հատուկ դպրոցները, այնպես ինչպես առաջներում էր, թույլ տեսնողների, թույլ սողների, մտավոր իտանասների դպրոցներ կա։ Ճիշտ ասած նման որևէ ծրագիր եւ նման քաղաքականություն չկա եւ չի կարող լինել, որովհետև համընդհանուր ներառման քաղաքականությունը այլ ընտրանք չունի, եւ դուք գիտեք, որ հատուկ դպրոցների այդ ձևաչափը ուղղակիորեն հակասում է համընդհանուր ներառման քաղաքականությանը։ Շնորհակալ։ Ներողություն խնդրում, անջատեք բարձրախոսը ձեր։ Համեցեք դուք։
Շնորհակալություն, պարոն Գաբրիել։ Ես Տիգրան Գալստյանն եմ, Երևանի ավականույն քայլի խմբակցությունից։ Տիգին Արիսյան, ինձ հետաքրքրում է, ըստ այս նոր նախագծի փոփոխությունների, Երևանի քաղաքապետարանը, Երևանի այլևս իրավասու չինելու տնօրեն նշանակելու, ճիշտ է։ Այսինքն կառավարման խորհուրդը դա առաջի հարցն է, եթե սխալում եմ, խնդրում եմ ուղեք։ Եվ երկրորդ հարցը, մենք նոր հաստիք ենք փաստացի բացում ֆինանսական գծով ղեկավարի, որը պետք է համակարգի մեկ կամ մի քանի դպրոցներ, արդյոք ավելի ճիշտ չէր լինի նույն դպրոցում տնտեսվարի այսօր պարտականություններ կատարողի դարձնենք, հաստիքը փոխեինք, ֆինանսատնտեսական վարչական արդեն ղեկավար դարձենք, աշխատավարձը բարձրացնենք և պրոֆեսիոնալ կադրեր ներնշանակեինք։ Շնորհակալություն։ Ձեր առաջին հարցինի պատասխան պիտի խնդրեմ նայեք նախագծով հոդված 31-ում, որտեղ սահմանվում է հանրակրթության բնագավառում տարածքային կառավարման մարմնի և Երևանի քաղաքապետի իրավասությունները, նայեք 5-րդ կետը, որով հստակ սահմանվում է դիազորությունը, և ուղղակի ձեր մտահոգությունը փարատեմ, չկա նման բան, լիազորությունը պահպանված է։ Իհարկե գիտեք, որ մենք ունենք ընդհանուր կառավարման համակարգի տրամաբանության վերանայման անհրաժեշտություն, դպրոցների մի մասի համակարգումը իրականացնում են տարածքային կառավարման մարմինները, Երևան քաղաքում քաղաքապետարանը, դպրոցների որոշ մասինն էլ կրթության կառավարման պետական լիազոր մարմինը, սա տրամաբանական չի, տրամաբանական է, որպեսզի մենք ունենանք միասնական կառավարման մոտեցում, բայց այս պահին նման փոփոխություն չի իրականացվում և լիազորությունը հանրակրթության մասին օրենքով պահանված է, այնպես որ խնդրեմ նայեք այդ դրույթը։ Ինչ վերաբերում է ձեր հարցին, որ մենք հաստիք ենք ստեղծում և ավելի ճիշտ չէր լինի տնտեսվարին վարձատրությունը մեծացնել և օժտել լիազորություններով, ճիշտն ասած չի ուզի, որ այդ հարցը հնչեր, ասեմ ինչու, որովհետև մեր առաջարկած փոփոխությունը ոչ թե մեխանիկական է, որ մենք ուղղակի դպրոցի ներսում ունենանք մի անձ, որի վրա կդնենք ինչ-որ պարտականություններ և դա կանի, այլ մեր առաջարկած մոտեցումը կոնցեպտուալ է, ինչպես ենք մենք պատկերացնում, որ պետք է իրականացվի դպրոցի կառավարումը, և մեր պատկերացումը հետևյալն է, որ դպրոցում մենք պետք է ունենանք առավելապես կենտրոնացում բովանդակային գործընթացների կառավարման վրա։ Իսկ վարչատնտեսական հարցերը, գույքի պահպանման հարցերը, դրանք ըստ էության հարցեր են, որոնք կանգնած են ոչ միայն կրթական համակարգի պարագայում, այլև կանգնած են օրինակ առողջապահական համակարգի պարագայում, առողջապահական հաստատությունների վարչատնտեսական կառավարման մասով, կանգնած են ցանկացած այլ ոլորտում, և մեր տեսլականն է, որ մենք պետք է ունենանք մասնագիտացված գործառույթ վարչատնտեսական կառավարման, որը ապագայում կարող է պոտենցիալ իրականացնել տարբեր ոլորտների կառույցների վարչատնտեսական գործառույթները, ինչ է սա նշանակում, որ օրինակ համայնքը կարող է ունենալ գույքային կառավարիչ, որը կարող է իրականացնել առողջապահական, կրթական և այլ ոլորտի հաստատությունների գույքի պահպանման, հաշվապահության հաշվառման, գնումների գործընթացի և այլ փոխկապված խնդիրների լուծումը։ Սա կառավարման ոլորտի փոփոխություն է, կառավարման մոտեցման փոփոխություն է, հետևաբար այստեղ առանձին դպրոցի խնդիր չի, որ փորձում ենք լուծել։ Շնորհակալ եմ Տիգին Անդրեյան, պարզապես ասեմ, որ այդտեղ նաև ականջակալ կա, եթե ցածր լինի, կարող եք օգտվել, և նաև ելույթ ունեցողներին տեղեկացնեմ, որ կարող եք գրանցվել քարտուղարությանը, որովհետև այս փուլից հետո հաջորդելու է ելույթները, ինձ կբերեն տան անունները, հերթականությամբ կգնանք։ Այստեղից Տիգին Ղազան հարց ունեք, համեցեք։ Տիգին Անդրեյան, ըստ էության այսօր ենք արդեն ընդունվել է ազգային ժողովի կողմից առաջին ընթերցման, բայց քանի որ այդ ժամանակ չկար ավելի մանրամասն դետալներին անդրադառնալու, ուստի մի քանի կետ կուզենայի ավելի պարզ պարզաբանում ունենա ձեր կողմից, օրինակ ասեմ այսպես, ուսումնական հաստատության ընթացի գործունեության ղեկավարումն իրականացնում է ուսումնադասի իրավիճական մասով ուսումնական մասի տնօրենը և վարչատնտեսական մասով վարչատնտեսական մասի համակարգողը։
բայց ուզում եմ խոսեք այն մասին, որ նախագծի ներկայացված օրենքի 12-րդ հոդվածի 16-րդ մասի համաձայն ուսումնական մասի տնօրենը պատասխանատու է մի շարք պարտավորությունների ապահովման համար, որոնց չկատարելու կամ ոչ պատշաճ կատարելու վերաբերյալ հիմքերի առկայությունը հիմքել լիազոր մարմնի կողմից ուսումնական տնօրենի պաշտոնավարությունը դադարեցնելու համար։ Նաև ուսումնական մասի տնօրենը պատասխանատվություն ունի կրում է մշակի պատասխանատվություններ, ինչպես նաև օրենքի 18-րդ մասով սահմանված են դեպքեր, թե որ դեպքում ուսումնական հաստատության մասի տնօրենը չի կարող առաջադրվել կամ նշանակվել, բայց շատ քիչ է ներկայացված այս պահանջները վարչատնտեսական մասի համակարգողի վերաբերյալ, ու կուզենայի այդ մասին խոսեիք։ Եվ երկրորդը, երբ ուսումնական մասի տնօրենը կազմում է ուսումնական պարապմունքի դասացուցակը, բայց հաստիքային կազմի հաստատումը վերապահված է վարչատնտեսական մասի համակարգողին, այս դեպքում այս մոդելի կառավարումը արդյունավետ կլինի, թե ոչ նման դեպքում, և երրորդը դպրոցի կնիքը ու մոտ է լինելու վարչատնտեսական համակարգողի, թե ուսումնական մասի տնօրենի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար։ Միանգամից պարզաբանեմ, ձեր հարցերը նախագծի առաջին ընթերցմամբ ընդունված տեքստի մասով էին, և այդ մտահոգությունները հստակեցումների մասով բավական շատ էին հնչում, նաև կային դիտարկումներ, օրինակ դուք մեջ բերեցիք 12-րդ հոդվածի 16-րդ կետը, որի մասով նաև իրավական որոշակության խնդիր էր դրվել, այս հոդվածների ձևակերպումները ամբողջությամբ վերանայված են այս մտահոգությունները հաշվի առնելով, և ես պիտի խնդրեմ, որպեսզի դուք նայեք այդ ձևակերպումները այս պահին նաև Իդրաֆթ հարթում տեղադրված տարբերակում, որտեղ մենք փորձել ենք հաշվի առնելով հնչած մտահոգությունները ամբողջությամբ թվարկել և հստակել յուրաքանչյուր կողմի գործառույթները։ Նշեմ, որ ձեր վկաբերած 16-րդ մասը ընդհանրապես դուրս եկել դրա մշակված տարբերակից, և մենք թվարկել ենք յուրաքանչյուր կողմի լիազորություններն ու պարտականությունները, փորձելով շատ հստակ լինել այն բոլոր գործողություններով, որ յուրաքանչյուրը պետք է իրականացնի, ու կարծում այն հարցերը, որ բարձրաձայնեցիք, արդեն դրանով փակված են։ Ասեմ նաև, որ վերանայված է տնօրենի հաստիքի անվանումը, մենք գտանք նպատակահարմար այդ երկար անվանումից հրարվել և շարունակել ուղղակի այս հաստիքը կոչել դպրոցի տնօրեն, ինչպես որ կա, և ինչ վերաբերվում է դասացուցակի կազմանն ու հաստիքացուցակին, ապա բավական հստակ ագրել ենք յուրաքանչյուրի մասով լիազորությունները, և վարչատնտեսական մասով նույնպես հստակ է, ֆիքսել ենք, թե հաստիքների համար է, որ պատասխանատու է տնօրենը, և այստեղ ներառել ենք ամբողջ ուսումնական գործընթացի կազմակերպման համար անհրաժեշտ հաստիքների անվանացանքը, որը կազմում է ամբողջությամբ տնօրենը և տրամադրում է վարչատնտեսական մասի համակարգողին դպրոցի հաստիքացուցակը ամբողջացնելու և լիազոր մարմին ներկայացնելու համար։ Այստեղ վարչատնտեսական ղեկավարի պարտականությունն է լինում վերցնել տնօրենի ներկայացրած մասը, դրան ավելացնել վարչատնտեսական հաստիքները և դա ներկայացնել լիազոր մարմին։ Այսինքն մենք հստակ բաժանել ենք գործառույթները, որ պարզ լինի յուրաքանչյուրի պատասխանատվության սահմանը։ Ինչ վերաբերում է այն հարցին, թե ում մոտ է լինելու կնիքը, կա հակադարձ հարց, իսկ ինչու պետք է լինի կնիք։ Ինչպես գիտեք, մեր ուրեմն ընդհանուր քաղաքականությունն է հնարավորինս հրաժարվել նաև կնիքների օգտագործումից արդարադատության նախարարության նաև վերջին շրջանի բարեփոխումները այս ուղղությամբ քայլեր են, և մենք ենթադրում ենք, որ առաջիկայում հաշվի առնելով գործընթացների դվայնացումը էլեկտրոնային համակարգով իրականացնելու և նաև էլեկտրոնային ստորագրության լայն կիրառության հնարավորությունները, կնիքի խնդիր ընդհանրապես դպրոցի մակարդակում չենք ունենալու։ Շնորհակալ եմ, Տիկին Անդրեասյան, հարգելի պատգամավորներ, եթե դեմ չեք, կա մեր մյուս հյուրերին։ Մի րոպե, կարող եմ հարցնել, հա, շնորհակալ եմ։ Այստեղ հերթագրվում ձեզ կտամ, բան։ Հա։ Ես մեր պատգամներին է ասում, որ գոնե վերջում ձեզ կտամ, մեր հյուրերը փորձենք տալ, այստեղից երկրորդ շարքից համեցեք, դուք էիք ասում։
Շնորհակալություն, Տիգին Անդրասյան, հարցերս մի քանիսն են։ Նախ ինձ շատ հետաքրքրում է ԿՏՃ-ի առարգաների մասով վերապատրաստումների հարցը, որովհետև այնտեղ ասվում է, որ 30 կրեդիտի դեպքում կարող են համապատասխան, բայց ոչ մանկավարժական կրթություն ունեցող անձինք աշխատել այդ մասնագիտությամբ, լավ, որպես մանկավարժ, այսպես ասեմ, իսկ այդ 30 կրեդիտները գյուղական դպրոցների մարդիկ ոնց են կուտակելու, սա բավականին լուրջ հարց է, որովհետև նաև տուժում են դասերը, առարգաները, դուք ինքներդ ասեցիք, որ նման լուրջ խնդիր կա։ Մյուսը, շատ լավ է, որ տնօրենին ընտրել է մասնագիտական խումբը, որովհետև ի վերջո կստացվի այնպես, որ վերջապես կդերծվեն, կուսումնասիրվեն զարգացման ծրագրերը և դրանք չեն լինի տնտեսվարի ծրագրեր, դա շատ լավ է, բայց ինչու պիտի տնօրենը ընտրված լինելով այդ խորհրդի կամ այդ մարմնի կողմից հաշվետու լինի կառավարման խորհրդի, կարող է միանգամից հաշվետու լինել պետական կառավարման լիազոր մարմնին, ընդրի մի մարմին հաշվետու լինի մյուս մարմնին, ոնց որ այստեղ մի քիչ հակասություն է ստեղծվում։ Խնդրում եմ նաև ուշադիր լինել ուսուցչի մրցույթներին, որովհետև ուսուցչի մրցույթներով մենք հիմի ոչ մի լավ մասնագետ ընտրելու հարց չենք լուծում։ Հարգելի Տիգին Անդրասյան, դուք շատ լավ գիտեք, որ այնտեղ մասնագիտական կամ նեղ մասնագիտական ոչ մի բան չկա, և եթե մեկ տեղի համար դիմում են 9 հոգի, հնարավորություն չունենք մենք ընտրել լավագույն մասնագետին, ընտրում ենք լավագույն անգիրանողին։ Սա, հետո բարձրացված չափաքանակի մասին է խոսքս, կարծում եմ սկզբի պետք չէ այդպես միանգամի դա այսպես չտալ կամ չտրամադրել, որովհետև ի վերջո մենակ Երևանը չեն դպրոցներ, ինչպես դուք ասեցիք, գոյություն են մարզային դպրոցներ, որոնց ամեն մի կոպեկը հաշված է միշտ ու չեն կարողանում տնօրենները այդ երեխա քանակով բանաձևի դեպքում պահել հոգեբան կամ լոգոպետ, իսկ այնպես մենք ասում ենք պիտի տմակից հրավիրենք, տմակինը գալիս է արդեն գնահատված երեխայի համար, բայց մենք գիտենք, որ անցումային շրջան, տարիքային շրջան ներկայություն ունեն հոգեբանները, դպրոցի աշխատող մեն և ծնողներ հետ, հնարավոր է նաև և ուսուցչի հետ տվյալ պահին, այսինքն ես գտնում եմ, որ հոգեբանի ու լոգոպեդի, որն էլ նախակրթան ունեցող դպրոցների կամ առաջին դասարանի երեխաների հետ միշտ պիտի լինի, անկախ նրանից այդ երեխաները նահատված են, թե չէ, այսինքն տավերացնելով մենք զրկում ենք դպրոցի տնօրենին այդ լավ մասնագետներին, շատ անհրաժեշտ մասնագետներին պահելու հնարավորությունից։ Եվ մի բան էլ, խնդրեմ ձեզ մյուս հարցերը ձեր գոնե ելույթով փորձեք, որտե բավական երկար ցել էր լավ այդ դեպքում ես կընդհատեմ ես կանի պիտի խնդրեի նաև, սա արդեն իմ սուբյեկտիվ կարծիքն է, մենք հանդիպել ենք հավաստագրման քննությունների ժամանակ, ես դեմ եմ բանավոր քննություն հանձնելուն, որովհետև մենք քիչ-քիչ մերցնում ենք մարդկանց մոտ խոսելու ավելի երկար, և խնդրեմ, ներողություն Տիգին Անդրասյան, խնդրեմ հարցից առաջ խնդրեմ ներկայանաք, հա, և այնտեղ վերևի հատվածում, այն էս հետևի հատվածն կա, վերևի էս հատվածում, այստեղ չկա, աջ անկյունում դրված է լինում, կարող է ժամանակին հետևել, գրոպ է ամեն դեպքում հարցնրա։ Շատ լավ, շնորհակալություն հարցերի համար, կարևոր հարցեր բարձրացրեցիք, դրանք վերաբերում էին այն կետերին, որի մասին ես չխոսեցի և նշեցի, որ կան այլ փոփոխություններ էլ։ Եվ օրենքի լրամշակված տարբերակում, առաջին ընթերցումից հետո լրամշակված տարբերակում, մենք նախատեսել ենք հնարավորություն, որ եթե դպրոցում ուսուցչի մրցույթը հայտարարվում է և չի կայանում և որևէ մեկ մանկավարժի որակավորմամբ չի դիմում, դպրոցը հնարավորություն ունենա ներգրավելու տվյալ ոլորտում մասնագիտական բարձրագույն կրթություն ունեցող անձի։ Եվ նախկինում ամրանը ընդունված փոփոխության ժամանակ հստակ ամրագրված էր, որ հենց այդ պահին նրանք արդեն պետք է ունենան 30 կրեդիտ։ Այս պահին հաշվի առնելով, որ մենք ԲՏՃՄ-ի ուղղությամբ ունենք խիստ արիք մասնագետների և նաև տեսնում ենք, որ ընդունելությունը մանկավարժական մասնագետ
հանդիպումներով իսկ անբավարար է եւ ակնհայտ է որ առաջիկա տարիներին ունելունելու ենք շատ ավելի վատ իրավիճակ մենք այս լրամշակված տարբերակում նոր կետ սահմանեցինք որ ԲՏՃՄ ուղություններով կարող են դիմել նաեւ մարդիկ որոնք ունեն տվյալ ոլորտում մասնագիտական բարձրագույն կրթություն բայց ընթացքում 1 տարվա ընթացքում կկարողանան հավաքել 30 կրեդիտը ինչպես պիտի հավաքեն արդեն ձեր ասածը վերաբերում է ենթաօրենսդրական մեխանիզմներին եւ ուզում եմ ձեզ վստահեցնել որ նախ այս պահին էլ կան ուսումնական հաստատություններ որոնք իրականացնում են նշված ծրագրերը խոսքը Երևանի պետական համալսարանի մասին է Բրյուսելի համալսարանի մասին է մեզ դիմել է նաեւ Սլավոնական համալսարանը որը նաեւ ներկայացրել է կրթական իր ծրագրերը եւ առաջիկայում կարծում եմ կունենանք ավելի մեծ թվով ընտրության հնարավորություն բայց այստեղ խնդիրը նաեւ այն է որ այո ես ձեր հարցի ենթատեքստն եմ հասկանում որ անհրաժեշտ է պետական աջակցության ծրագիր եւ կուզեի վստահեցնել որ մենք շատ հստակ գիտակցում ենք ուսուցիչների պակասը լրացնելու խնդիրը եւ կարծում եմ որ նման ծրագրերը նույնպես կքննարկենք ինչ վերաբերում է խորհրդի դպրոցի կառավարման խորհրդի պահպանման նպատակահարմարությանը այս մեխանիզմի պարագայում թույլ տվեք մի քիչ չհամաձայնեմ ձեր հետ որովհետեւ ես փորձեցի ներկայացնել որ ամբողջ համակարգը կազմված է հակակշիռների վրա այսինքն մենք որևէ լիազորություն տանում ենք կենտրոնացնում ենք բայց տեղում ողնում ենք հնարավորությունը դրան հակազդելու եւ սա է ճիշտ զարգացման եւ ճիշտ կառավարման ուղին հետեւաբար դպրոցը պետք է ունենա կոլեգիալ կառավարման մարմին որը այնուամենայնիվ կքննարկի այն հարցերի շրջանակը որոնք որ վերաբերում են դպրոցի զարգացման խնդիրներին դպրոցի ուղղությանը կրթական են ծրագրերին որ կարելի հավելյալ իրականացնել կամ ցանկացած այլ մոտեցումների որ խորհրդի թվարկված լիազորությունների շրջանակներում են եւ այստեղ կարծում եմ որ դպրոցական խորհուրդների պահպանման նպատակահարմարությունը շարունակում է մնալ արդիական հատկապես եթե մենք գնում ենք խորհուրդների խոշորացմանը որովհետեւ այստեղ ստացվում է որ մենք ունենում ենք մի հարթակ որտեղ կարող ենք գնալ կրթության բովանդակային հարցերը քննարկել եւ դա մի հարթակ է որտեղ թե մանկավարժներն են թե ծնողներն են թե թվյալ տարածքում կրթական ոլորտով հետագրկրված եւ շահագրգիր կարծիքների ներկայացուցիչներն են ուսուցչի մրցույթի կարգի մասին խոսելիս շատ ցավոտ հարց եք բարձրացնում դա պետք է ամբողջությամբ փոխվի եւ նման նախադեպեր մենք ունենք մեր երկրում դպրոցներ ոչ պետական կամ այլ ընտրանքային ծրագրեր իրականացնող, որոնք այլ կերպ են ուսուցիչներին ընդունում աշխատանքի։ Եվ այդ ձևաչափերի մեջ կան նաև այնպիսի ձևաչափեր, որոնք թույլ են տալիս հավաքագրել հենց ձեր մատնանշած ավելի որակյալ աշխատակազմ։ Ու ես վստահ եմ, որ օրենքի այս փոփոխությունից հետո մենք պետք է գնանք ուսուցչի մրցույթի կարգի էական փոփոխության եւ փորձենք սահմանել չափանիշներ ու գործընթաց, որի արդյունքում այո տնօրենները կարողանան ընտրել առավել որակյալ կարերի եւ պետք է նշեմ նաեւ որ սա բխում է օրենքի տրամաբանությունից, որտեւ եթե մենք խստացնում ենք մեր բովանդակային պահանջները տնօրենից, սա նշանակում է որ այդ պահանջները պետք է ստանան նաեւ ուսուցիչներից եւ սա նշանակում է որ դպրոցի տնօրենները պետք է շահագրգիռ լինեն ընտրել ամենավորակյալ ուսուցիչներին։ Մենք պետք է շահագրգիռ լինենք խրախուսել, որ այդ որակյալ ուսուցիչները պատրաստվեն եւ դաշտում լինեն։ Սովորողների թվով ֆինանսավորում սա արագ ասեմ եւ ամփոփեմ գիտեմ որ գյուղական դպրոցների փոքր դպրոցների համար սա լուրջ խնդիր է հենց դրա համար էլ մենք նախորդ հունվարին փոխեցինք կրթության մասին օրենքը որտեղ աշակերտվով ֆինանսավորումից բացի նախ տեսեցինք ըստ խմբերի ֆինանսավորման հնարավորություն եւ ֆինանսավորման կարգի փոփոխությունը, որի մասին ես մատնանշեցի, իրենով ներառում է այս կոնցեպտուալ փոփոխությունը։ Մենք նախատեսում ենք անցում կատարել ըստ դասարանների թվի ֆինանսավորման, սա օգնելու է նաև հնարավորինս մեծ թվով աշակերտների կազմով դասարաններից անցում կատարել ավելի քիչ աշակերտական համակազմ ունեցող դասարանների, ինչը էական ազդեցություն կունենա կրթության որակի վրա եւ կարծում եմ, որ ֆինանսավորման նոր կարգով ձեր բարձրաձայնած մտահոգությունները պետք է փառատվեն։ Ամեն դեպքում կարգի առանձին քննարկում մենք կունենանք եւ սիրով կարգի քննարկման շրջանակներում ավելի մանրամասն խոսենք ֆինանսավորման մասին։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ Տիկին Անդրեսյան, համեցեք Բամբլեն։ Շնորհակալ եմ։ Ինձ կբավարարի նաեւ այոն ոչը։
ՊՕԱԿ-ի մասին օրենքը գործում է, չէ՞, այսինքն պետական ուսումնական հաստատությունները ՊՕԱԿ-ներ են, չէ՞, հարգելի փոխնախարար, դուք բան հակասություն չտեսնում ՊՕԱԿ-ի մասին օրենքի և առաջարկների միջև, այսինքն իրավաբանական որևէ մարդ այդպիսի բան չի հայտնել, կասկած կամ բան, այո, այո, ոչ, ոչ, օրենքի նախագիծ անցել է փորձակնության ամբողջ գործընթացը, արդարադատության նախարարության, ինչպես նաև իրավաբանական փորձակնության գործառույթ ունեցող այլ կառույցների կողմից, եւ նման կարծիք մենք չենք ստացել։ Շնորհակալ։ Միասնական բանի, երբ որ Հայաստանով մեկ պետական հանրակրթական ծրագրով, պետական ուսումնական հաստատությունում, ՊՕԱԿ-ում նույն աշխատանքը կատարող, նույն ծավալով մենք նկատում ենք հաստիկ որպես ուսուցիչները ստանում են տարբեր աշխատավարձ։ Սա խտրություն է, թե խտրություն չի։ Դուք գործող իրավիճակի մասին եք խոսում։ Այո, գործող իրավիճակ, այո, ցավով եմ ասում իդեպ, եւ ուզում եմ ձեր կարծիքը իմանալ։ Պարոն Վլեյան, իմ կարծիքը ես հստակ արտահայտեցի, դա հետեւյալն է։ Կառավարության քաղաքականությունն է, որ արտացոլված է իրավական ակտերով նախորդ տարանից, ավելի շուտ արդեն 20 թվականի հունվարի 1-ից, դրանից էլ մի տարի առաջ, սահմանվել է նվազագույն դրույքաչափ 108.800 դրամի չափով։ Դա հենց նպատակ է ունեցել միասնականացնել դաշտը նվազագույն մասով, որպեսզի չունենանք որևէ դպրոց, որտեղ դրույքաչափը կհաշվակեն ավելի ցածր։ Բայց այո, մենք ունենք փաստացի իրավիճակ, եւ այդ իրավիճակը ուղղակիորեն կապված է դպրոցների ֆինանսավորման բանաձևի հետ, որով դպրոցները ստանում են տարբեր հնարավորություններ եւ կարողանում են սահանել տարբեր դրույքաչափեր։ Եվ մեր առաջարկած փոփոխությունները, որոնք վերաբերում են թե ընդհանուր առմամբ դրույքաչափի ընդհանուր փոփոխությանը, թե նաեւ հավելավճարների հստակ սահմանմանը, հնարավորություն են տալու կանոնակարգել դա։ Շնորհակալ եմ։ Եվ վերջի հարցը, ինչու հնարավոր չէ, ասենք, այդ բլոկը, որոնք դուք համարում եք խորքային կարևոր, փորձարկել օրինակի համար նույն Տավուշի շրջանում, տարածքում, որպես պիլոտային ծրագիր, չէ, լուրջ, որովհետև լիքը հարցեր կան, բանա, եւ եթե բան, ինչու չի կարելի փորձարկել։ Իսկ ով է ասում, որովհետև չի կարելի։ Չէ, բայց օրենք եք բերում արդեն։ Օրենք։ Եվ գրում եք ուժի մեջ է, լավ որ այդպես է։ Օրենքը ունի արդյունքային դրույթների արձագանքի 1-զուտ հերացակման համար։ Այո, ես ավարտեցի, շնորհակալ եմ։ Որակը ավելի կարևոր, որ խնդրեմ անջատեք։ Օրենքը ունի անցումային դրույթների առանձին հատված, որով կարգավորված է ձեր նշած խնդիրը, եւ ես կարծում եմ, որ այն տրամաբանությունը, որ դված է անցումային դրույթներում, հնարավոր է դարձնում փորձարկման տրամաբանությունը։ Կուզեմ նաեւ հիշեցնել, որ մեր գործողությունը չեն սահմանափակվում այս օրենքի նախագծով, եւ մենք ընդհանրապես իրականացնում ենք տարբեր ծրագրեր նույն տրամաբանության մեջ, եւ կուզեի հիշատակել Կապան խոշորացված համայնքում կրթական որակյալ ծառայությունների ապահովման ծրագիրը, որը հաստատվել է վարչապետի որոշմամբ նախորդ տարի ամռանը, եւ մենք այս ուղղությամբ հսկայածավալ աշխատանք ենք արել մարզպետարանի տարածքային կառավարման նախարարության եւ մեր այլ գործընկերների հետ, եւ այն մոդելը, որ ուզում ենք ստանալ այդ համայնքում, պետք է որ լինի լավ նախադեպ այն մեխանիզմների փորձարկման համար, որոնց մասին խոսում ենք։ Շնորհակալ եմ Տիկին Անդրեասյան, այս կողմից համեցեք դուք։ Սարգսյան Կիմա, 67 դպրոցի տնօրեն Երևանի։ Փոփոխությունները լավ ուսումնասիրել ենք, թե նախթի դրաֆտ համակարգում տեղադրված եւ ներկայիս նախագիծը, օրենքի։ Հիմա ինչն է իմ մտահոգությունը, սկսեմ ատեստավումից, հետո նոր կանրադառնամ կառավարման մոդելին։ Ատեստավորման կարգը, երբ որ ուսումնասիրում ենք ատեստավորումը, հասկանում ենք, որ կամավոր պարտադիր ատեստավորման հանձնաժողովների արդյունքը բավարար հիմք է ուսուցչին ազատելու համար։ Ուզում եմ հասկանալ, ուսուցչի թափուր տեղի մրցութային կարգով նվազագույն պահանջը որակավորումն է։ Եվ երբ որ մենք ատեստավորվող կլինի, դա կամավոր թե պարտադիր ատեստավորումը, տվյալ անձին ազատում ենք աշխատանքից։ Ինքը կարող է հենց հաջորդ օրը, երբ մենք մրցույթ կհայտարարենք, գալ մրցութային կարգով ներկայանալ որպես ավագ։ Դա մեկ։ Երկրորդ,
Կառավարման մոդելի հետ կապված։ Մի դե այնպես է, որ չեմ կարող ասել, որ Ալիովին պատրաստում ենք իրենից ինչ կներկայացնի։ Խոսքը գնում է գործադիր մարմնի մասին, որտեղ կա տնօրեն եւ վարչատնտեսական մասի ղեկավար, ճիշտ ենք հասկացել։ Հիմա գործադիր մարմինը պիտի ունենա հավասար լիազորություններ, կարծում եմ, որ երկու ղեկավարն էլ պիտի կարողանան հավասարապես պարտականություններ կիսել։ Իհարկե Քավլիցի բացարձակապես ես չեմ պատկերացնում, որ մեկը, որ մեկի տեղում ես կլինեմ, որովհետև դա ինձ համար հասկանալի չէ։ Ուզում եմ հասկանալ, վարչատնտեսական մասի ղեկավարը շատ լայն սպեկտր ունի լազորությունների։ Ուսումնական մասը բոլոր տեղերում ինքը կամ առաջարկությունները ներկայացնում, լինի դա հաստիկած ցուցակի, ֆինանսական առումով եւ ընդհանրապես։ Վերջնական կարծիքը արտահայտում է վարչատնտեսական մասի ղեկավարը։ Հիմա ուսումնական մասը շատ լավ պատկերացնելը, ոնց ինքը գիտի, ինչ կարիքներ կան ուսումնական գործընթացը կազմակերպելու համար։ Ինչը բացարձակապես կառավարման ոլորտի ներկայացուցիչ վարչատնտեսական մասի ղեկավարը կարող է ընդհանրապես չպատկերացնել։ Դուք չեք տեսնում, Տիկին Անդրեասյան, որ կարող է, ես չեմ ուզում պատկերացնել, որ այդպես կլինի, կարող են շատ խիստ հակասություններ առաջանալ այդ կառավարման մոդելը։ Եվ որի արդյունքում իհարկե մեր գերխնդիրը ուսումնական գործընթացը պիտի տուժի։ Եվ ամենավերջում կներեք, երկար խոսեցի, մենք տնօրենի ընտրական կարգից ցնում ենք կատարում նշանակովի կարգի, չէ՞ որ դա ժողովրդավարական սկզբունքներից հետ ընթաց է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Տիկին Անդրեասյան, խնդրեմ հետևեք այդ ժամանակին, որովհետև ըստ օրակի մենք մի քանի րոպեից այս փուլը պետք է ավարտենք, եւ եւս մեկ անգամ հիշեցնեմ, ելույթների համար խնդրեմ ներքարտողարության գրանցվել։ Շնորհակալություն հարցերի համար։ Ատեստավորման հետ կապված, կուզեմ հիշեցնել, որ գործող օրենքով ատեստավորման արդյունքը հիմք է ուսուցչին աշխատանքից ազատելու համար։ Այլ հաց է, քանի անգամ է դա կիրառվել, որ դեպքերում, ինչու է կիրառվել կամ ինչու չի կիրառվել եւ ինչպես է ստացվել, որ երբեւե օրինակ կամ մատների վրա հաշված դեպքերում է, որ որևէ ուսուցիչ չի ատեստավորվել։ Ուրեմն գուցե այդ ատեստավորման գործընթացը պատշաճ չի աշխատել կամ այնպես է աշխատել, որ նույն հաջողությամբ կարող էր չլինել, բայց այն, որ այդ մեխանիզմը դրված է նաեւ գործող օրենքում եւ ատեստավորման արդյունքը հիմք է ուսուցչի ազատման համար, դա նորություն չի։ Մենք ուղղակի ամրագրել ենք, որ նման հիմք կարող է լինել նաև կամավոր ատեստավորման արդյունքը, բայց այստեղ իհարկե խոսքը շատ ավելի երկարատև գործընթացի մասին է, որովհետև գիտեք, որ կամավոր ատեստավորման արդյունքով ուսուցիչը ունի հնարավորություն նաև կրկնակի փորձի եւ այնուհետեւել նախատեսված է որոշակի վերապատրաստման ընթացակարգեր այդ ժամանակահատվածում, եւ դա բոլորովին ուղված չէ ուսուցչին պատժելու։ Հիմա ձեր դրա հետ փոխկապված հարցը ուսուցչի մրցույթի կարգի հետ, այս պահին թույլ տվեք ասել, անտրամաբանական է երկու տեսանկյունից, որովհետև մենք խոսում ենք օրենքի մասին, եւ եթե օրենքում փոփոխություն լինի, բնականաբար ենթաօրենսդրական ակտը, եթե ունի հասություն, պետք է առաջնորդվել օրենքով, եւ երկրորդ ակնհայտորեն օրենքի այս մեծածավալ փոփոխությունից հետո ենթաօրենսդրական ակտերի ամբողջական վերանայում է լինելու, եւ այդ թվում ես արդեն մեր նախորդ մասնակցի հարցին պատասխանեցի ուսուցչի մրցույթի կարգի մասով, եւ վստահեցնում եմ, որ ցանկացած հակասություն օրենք եւ գործող ենթաօրենսդրական ակտերի մեջ մենք այդ իմաստով վերացնելու ենք։ Երկրորդ ձեր հարցը վերաբերում էր կառավարման մոդելին։ Եթե կարճ ձևակերպենք, ըստ էության ձեր հարցն է՝ ով է ավելի կարևոր։ Ես անընդհատ փորձում եմ շեշտադրել, որ դպրոցում ամենակարևորը բովանդակությունն է, եւ ամենակարևոր անձը տնօրենն է, որը պատասխանատու է բովանդակության համար, եւ գործառույթների այն թվարկումը, որ արված է այդ տրամաբանությամբ, եւ այստեղ որոշումը ոչ թե վարչատնտեսական համակարգողի դաշտում է, ոչ, համակարգողը իրականացնում է բուն համակարգման գործառույթը, այսինքն տնօրենը իրականացրեց իր մասի, օրինակ կարիքների հավաքագրումը ծախսերի համար, որոնք նախահաշվի հիմք պիտի
դառնան։ Փոխանցեց վարչատնտեսական համակարգողի վրա է դրված պարտավորությունը, օրինակ քիմիայի լաբորատորիայի համար արժեշտ է քիմիական նյութեր ձեռք բերել։ Դրանց շուկայական արժեքը ինչպիսին է, ով պիտի հաշվարկի տարեկան այդ ծավալը, ինչ արժեքի միջոցներ է պահանջում։ Սա վարչատնտեսական համակարգողը հաշվարկում է, գումարում է պահպանման այն ծախսերին, որ կա, և ներկայացնում լիազոր մարմին։ Լիազոր մարմինը որոշում այդ նախահաշիվը, կարող է հաստատվել, թե ոչ։ Ես կուզեի, որ այս պարտականությունների բաշխում մենք հասկանանք ճիշտ տրամաբանության մեջ և այդ տրամաբանության մեջ դիտարկենք։ Եվ մեր այն մտավախությունները, ինչպես դա կաշխատի, պետք է մեզ բերեն այն գաղափարին, որ սա հեծանիվ չի, որ մենք հայտնաբերում ենք, ամենևին։ Մենք նույնիսկ Հայաստանում ունենք դպրոցներ և կրթական կառույցներ, որ աշխատում են տարաբաժանված գործառույթների այս սխեմայով։ Եվ մենք ունենք բավարար փորձ և հնարավորություն, ինչպես նաև ժամանակ, այս ամենը ուսումնասիրելու, ճիշտ մեխանիզմներ դնելու և ճիշտ լուծումների գալու։ Եվ ձեր վերջին հարցը, ինչքանով է ժողովրդավարական ընտրությունից անցնել նշանակման։ Ես կարծում եմ, որ մեզ բոլորիս պետք է ևս մեկ անգամ առիթ տա մտածելու, թե ինչ նկատի ունենք մենք, երբ որ ասում ենք ժողովրդավարություն։ Եթե դուք գտնում եք, որ այսօր այն ընտրության գործընթացը, որով իրականացվում է դպրոցի տնօրենների ընտրությունը, որևէ կապ ունի ժողովրդավարության հետ, թույլ տվեք դրա հետ չհամաձայնել։ Եվ չհամաձայնելու համար ես ունեմ բավարար հիմքեր, որոնք պարզաբանելն ու ներկայացնելը կտևի տևական ժամանակ, բայց ուզում եմ հավաստիացնել, որ այս գործընթացը, որ ներդրվում է, լինելու է առավելագույն թափանցիկ, առավելագույն պրոֆեսիոնալ, և որպես արդյունք մենք ուզում ենք ունենալ միայն մեկ բան, ուզում ենք ունենալ պրոֆեսիոնալ և դպրոցին նվիրված մարդիկ տեղերում, որոնք կմտածեն կրթության որակի բարձրացման մասին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, որպես հավելում, դա միանձնյա ըստեղության չի տեղի ունենում, Տիկին Անդրեասյան, որքանով որ մենք ենք նաև նախագծից հասկացել, ամեն դեպքում լինելու այդ մրցութային հանձնաժողով, այսինքն միանձնյա նախարարը չի նշանակում, ավելին մեր ներկայացված նախագծի 10-րդ հոդվածի 7-րդ կետը ասում է, որ նաև կառավարության սահմանված կարգով մանկավարժական, ծնողական և աշակերտական խորհուրդները կարող են ներգրավել այդ նշանակման գործընթացում, այսինքն նաև օրենքով հնարավորություն է տրել ամեն դեպքում այդ գործընթացում ներգրավել այդ խորհուրդներին։ Տեսնեմ, այս կողմից մեկ անգամ եմ, հա, ձայն տվական։ Մտեք, այդտեղ բարձրախոս չկա, խնդրեմ մեկի, շատ լավ, բայց պետք է նաև եթեր եր ներողություն եմ խնդրում, պետք է նաև հեռարձակողները, հեռարձակման համար, խնդրեմ բարձր այն վերևը, որ բարձրանաք, այդ, մենք կլսենք, բայց հեռուստատեղները չեն լսում։ Միացավ, Երևանի Գոգոլի անվան համար 35 դպրոց, արդեն նախկին տնօրեն Ասատուր Սարյան, շատ հարցեր ունենք, բայց ընդամենը մեկը կտամ, որը բխում է նախորդ պատասխանից, ուրեմն այդ մասնագիտական հանձնաժողովը, դրական եզրակացություն է տալու, չէ, որի հիման վրա կատարվելու է այդ ձեր ասած կարևոր անձ հանդիսացող տնօրենի նշանակումը, ինչպես է ձևավորվելու մասնագիտական հանձնաժողովը, ինչ սկզբունքներով, ովքեր են դառնալու հանձնաժողովի անդամ, և արդյոք այդ հանձնաժողովը չի վերածվի մեկ քաղաքական ուժի համակրանքը վայելող անձանց նշանակմանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար։ Օրենքում հստակ ամրագրված է լիազորող նորմ, որ կառավարությունը օրենքի ընդունումից հետո հաստատելու է նշանակման կարգը, կարծում եմ բոլորս բավարար պատկերացնում ենք, որ օրենքը այն իրավական ակտն է, որտեղ մանրամասնության այդ աստիճանները կարիք չկատացոլել, դրա համար կան ենթաօրենսդրական ակտեր և կառավարության որոշումը ամբողջությամբ համաչափ է նման ընթացակարգի նկարագրության համար։ Ինչպես է ձևավորվելու հանձնաժողովը, մասնագիտական հանձնաժողովը բնականաբար ձևավորվելու է մասնագիտական չափորոշիչների և սկզբունքների հիման վրա, և կուզեի վստահեցնել ձեզ, որ կառավարությունը հաստատակամ որդրել է հանրակրթության և կրթության օրենսդրությամբ պարտադիր այն դրույթը, ըստ որի հանրակրթական ուսումնական հաստատությունները պետք է զերծ լինեն որևէ քաղաքական գործունեության մեջ ներքաշվելուց և քարոզից, և
կարծում եմ, որ այս սկզբունքները արդեն իսկ արտացոլված են եւ այն ամբողջ գործընթացը, որ իրականացվելու է, լինելու է դրա խստիվ պահպանմամբ։ Տիկին Բաթյան, համեցեք դուք փոխանցենք այնտեղ։ Շնորհակալություն։ Տիկին Անդրեասյան, հարցերս վերաբերում են արական կրթության կազմակերպմանը։ Ասացիք, որ առանձին տողով նախատեսվում է, այսինքն բյուջեի հնարավորություն տալ դպրոցներին ունենալ իրենց համար պատկերացրած մասնագետների այն կազմը, որոնք անհրաժեշտ են հաշմանդամություն ունեցող կամ կրթության առանձնատուկ պայմանի կարիք ունեցող երեխաների կրթությունը կրթությանը նպաստելու համար։ Հարցս հետևյալն է, քանի որ իրոք կա այդպիսի տխուր փորձ, երբ մենք, ինչպես ձեր ելույթում նշեցիք, երեխաներին պիտակավորում ենք ներառական, չակերտավոր, արդյոք չկա այն դավախությունը, որ այս հնարավորությունը ավելի կխորացնի այս մոտեցումը և կստեղծվեն օրինակ առանձին դասարաններ, առանձին մասնագետներով, առանձին երեխաների համար, և նրանց կրթությամբ հիմնականում կզբաղվեն այս մասնագետները, և ինչ մասնագետների մասին խոսք, արդյոք մենք այս օրենքով որևէ կերպ սահմանափակում ենք կամ շրջանակը նախագծում ենք, նախանշում ենք, և ինչ է լինելու ուսուցչի օգնականների հետ։ Եվ երկրորդ հարցս, արդյոք այս նախագիծը լրացուցիչ հնարավորություններ ընձեռում է տեսողության և լսողության խնդիրներ ունեցող երեխաներին հանրակրթության մեջ ներառելու համար, որովհետև այսօր առավելապես նաև բաց իհարկե ես չեմ խոսում ֆիզիկական դժվարություններ ունեցող երեխաների մասին, որովհետև այս մասով շատ լուրջ խնդիրներ կան և իրենք գրեթե ներառված չեն հանրակրթության մեջ, լսողության և տեսողության խնդիր ունեցող երեխաների մասով այս նախագիծը լրացուցիչ ինչ հնարավորություններ է ստեղծելու, այս մասին կխնդրեի մի փոքր մանրամասնել, շնորհակալ եմ։ Շնորհակալություն, կարևոր հարցեր են։ Պետք է նշեմ, որ մասնագիտական այն հաստիկակազմը, որ պետք է այդ ծառայությունները տրամադրի, բնականաբար պետք է ելնի որոշակի ուրեմն ծառայությունների մոդելից, որոնք դպրոցական մակարդակում տրամադրվող են և սահմված են համապատասխան իրավական ակտերով, և մենք նախատեսում ենք օրենքի ընդունումից հետո ամբողջությամբ վերանայել մանկավարժական պաշտոնների նկարագրերը, որոնք հաստատված են առանձին կառավարության որոշմամբ, և կարծում եմ, որ այդ տրամաբանության մեջ մենք նորովի կսահմանենք այն դերերն ու պարտականությունները, որոնք պետք է կատարեն դպրոցում աշխատող մասնագետները, այդ թվում նաև այն մասնագետները, որոնք նպաստում են համընդհանուր ներառմանը։ Ձեր մտավախությունը ամբողջությամբ հասկանալի է, և ես կիսում եմ նաև, որովհետև մեր փորձը բավարար չի, որպեսզի մենք միանգամից ունենանք այն արդյունքը, որը որ նախատեսում ենք, և պետք է ունենանք մոնիտորինգի և վերահսկողության հստակ մեխանիզմներ, որպեսզի կարողանանք վերահսկել իրավիճակը դպրոցներում և հստակ արձագանքել բոլոր այն դեպքերում, եթե կտեսնենք, որ գործընթացը շեղվում է։ Պետք է նշեմ, որ այստեղ մենք շատ կարևորում ենք նաև մասնագիտական զարգացման և վերապատրաստումների խնդիրը, որովհետև հաճախ այդ խնդիրները աչք են գալիս նաև ոչ բավարար կարողություններից, նրանից, որ դպրոցը ուղղակի չի պատկերացնում ինչպես աշխատել երեխայի հետ, որպեսզի դա իրոք լինի ներառում, և վերապատրաստման մեր ծրագրերը նույնպես էականորեն նախատեսում ենք փոփոխել և ընդլայնել, որպեսզի այս խնդիրը լուծվի։ Ուսուցչի օգնականի պաշտոնի նկարագիրը նույնպես այս գործընթացի ընթացքում դրանայվելու է, և մենք նաև պատրաստ կլինենք լսել ձեր առաջարկները, ինչպես նաև մեր մյուս բոլոր գործընկերների, թե ինչպես կարելի է ավելի արդյունավետ դարձնել այս ռեսուրսը։ Տեսողության և լսողության խնդիր ունեցող երեխաների մասով, այո, իրավիճակը այս պահին նույնիսկ, գիտեք, ինչ մակարդակի բարվոք չի։ Մենք նույնիսկ ուսումնական նյութերի ապահովման մասով ունենք խնդիր, այսինքն շատ տարրական բաներից ենք խոսում, և հիմա դասագրքերի կարգի փոփոխությամբ և նաև մեր կողմից իրականացվող դասագրքերի գնմամբ առանձին խնդիր ենք դրել, որ մենք գնենք
այն ուսումնական նյութերն ու ռեսուրսները, որոնք հասանելի կլինեն եւ կդարձնեն գործընթացը հասանելի, օրինակ տեսողության խնդիր ունեցող երեխաներին։ Բայց այո, պետք է հասկանանք, որ նույնիսկ այս մակարդակում ունենք խնդիրներ եւ այդ խնդիրները հերթականությամբ լուծելով պետք է կարողանանք երեխաների ներառումը դարձնենք ավելի արդյունավետ։ Շնորհակալ եմ Տիկին Անդրեասյան, եթե դեմ չեք, մեկ առավելագույն երկու հարց, որտեղ ժամանակը այս հատվածի անցնենք եւ նաեւ մի փոքր հնարավորություն տանք Տիկին Անդրեասյանն էլ հանգստանա։ Երկու հարց տանք, ես կխնդրեմ ձեզ ելույթների ժամանակ կարող եք հարցադրումը տալ, այսինքն պարտադիր չի ամբողջական ելույթ լինի, եթե կարճ տևի կտամ 2-3, պարզապես բանախոսել մի փոքր 1.5 ժամից ավել արդեն համեցեք դուք։ Ես Կարինե Պապիկյան, ինձ իբրև որպես փորձագետի դիմել են մի շարք ուսուցիչներ, հարցերը մի քանիսն եմ, բայց ես հիմա այս պահին մեկը կհնչեցնեմ։ Շուրջ 3 տարի ոչ ուսուցչի մեղքով կասեցվել էր ատեստավորման նպատակով վերապատրաստումների գործընթացը, անցյալ տարի վերսկսվեցին ուսուցիչները, ստացան հավաստագիր, դրա արդյունքով շարունակեցին աշխատել իրենց մասնագիտությամբ, համապատասխանում ես բարձած պաշտոնին, փաստագրմամբ, եւ գործող կարգով, տարակարգի շնորհման գործող կարգով հաջորդ փաստաթուղթը, որն էր բարձագույն որակավորման կոմիտեի երաշխավորելի ամսագրերի ցանկում 1 գիտական հոդվածի առկայություն։ Հիմա այդ գործընթացը շատ ուսուցիչների մոտ ընթացքի մեջ է։ Տահոգությունը հետևյալն է ուսուցիչների, արդյոք նրանց կտրվի ողջամիջանակը հատված ավարտելու այդ գործընթացը, թե պարզապես պիտի կասեցնեն եւ սպասեն, երբ որ կլինեն հարցաշարերը, որովհետեւ բոլոր հարցաշարերը, ինչքան տեղյակ եմ, դեռ պատրաստ չեն կամավոր ատեստավորման, կտրվի նրանց այդ ժամանակահատվածը։ Միգուցե դուք ինչպես մի քիչ առաջ ձեր ելույթում նշեցիք, դա եւս այդ նախանշած, ձեր նախանշած անցումային դրույթների դիրույթում է կտրվի այդ ժամանակահատվածը։ Ես շատ լավ չհասկացա հարցը, բայց մեր բոլոր ատեստավորված ուսուցիչները կարող են իրենց նախաձեռնությամբ գործող տարակարգի կարով ցանկացած ժամանակ դիմել տարակարգ ստանալու։ Եվ այս գործընթացը գործող ընթացակարգերով իրականացվելու է այնքան ժամանակ, քանի դեռ օրենքը ընդունվի, եւ օրենքի ընդունումից հետո էլ չեն ընդունվի նոր ենթաօրենսդրական ակտերը։ Սա նորմատիվ իրավական ակտերի մասին օրենքի հստակ կարգավորում է, ըստ որի օրենքի այն դրույթը, որի ուժի մեջ մտնելը ենթադրում է, որ պետք է լինի նաեւ դրանից բխող ենթաօրենսդրական ակտ, օրինակ տարակարգի նոր կարգը։ Քանի դեռ նոր կարգը չկա, գործում է հինը, այսինքն ուսուցիչները ազատ են ատեստավորվելուց հետո գործող կարգերով դիմել եւ տարակարգ ստանալ, եթե պահանջներին բավարարում են։ Այսինքն կտրվի ողջամիտ ժամանակահատված, գոնե 1-2 ամիս, որ ավտին հասցնեն, շնորհակալություն։ Ավելի քան 1-2 ամիս, ես կարծում եմ, որ մեր ուսուցիչները ունեն այս տարվա բոլոր ամիսները, որպեսզի կարողանան դիմել եւ ստանալ իրենց տարակարգը։ Եղավ, շնորհակալություն, մյուս հարցերը հետ։ Շնորհակալություն։ Խնդրեմ անջատեք հարցախոսը, համեցեք այդտեղից եւս 2 հարց եւ շնորհակալություն։ Երևանի Պուշկինի անվան դպրոցի տնօրեն Նատալիա Ստեփանյան։ Տիկին Անդրեասյան, անշուշտ կրթական համակարգն այսօր ունի բարեփոխումների կարիք, սակայն արդյոք այդ բնագավառում առկա խնդիրները, որոնք դուք թվարկեցիք, պատճառ են հենց դպրոցի կառավարման այսօրվա գործող մոդելի, թե հակառակը արդյունավետ այդ խնդիրների, բազմաթիվ խնդիրների պատկայում գործող, այդ թվում շատ աներևակայելի ցածր աշխատավարձերի, թե վարչատնտեսական, թե մանկավարական, թե ուսումնաօժանդակ աշխատակիցների, ինչպես նաև դասագրքերի բարդ ակադեմիական լեզվով գրած լինելը, որ անհասանելի այսօր մեր աշակներին, անգամ այդ պայմաններում համակարգը դեռ գործուն է հենց այսօրվա գործող կառավարման մոդելի շնորհիվ։
որովհետև արդյոք արվել է ուսումնասիրություն, որ դպրոցի, որ երկրի, այնտեղ նշված է հիմնավորման մեջ, որ ուսումնասիրել է ԱՄՆ-ի և Եվրոպայում գործող դպրոցները, բայց կոնկրետ որ դպրոցը, ինչ ֆինանսական ինչպիսի ֆինանսավորմամբ են այդ դպրոցները եղել, արդյոք եղել է հեռավար ուսումնասիրություն, թե տեղում ուսումնասիրություն այդ դպրոցի, ինչով է ապացուցվում այդ դպրոցներում նման մոդելի կիրառման արդյունավետությունը, որը մենք պետք է որպես նախագիծ ընդունենք և գնանք այդ ճանապարհով։ Եվ իհարկե առկա է խիստ մտահոգություն գործող համակարգը դեպի դեռ չփորձակված այդ կառավարման համակարգը տանելու հարցում։ Նախ և առաջ մոդելը կորպորատիվ կառավարման անհասկանել է, որտեղ այն բավականին շեղված է դասական սկզբունքից, որը ենթադրում է գործադիր մարմին, որը պետք է ունենա նաև նախագահ, այսինքն վերջնական պատասխանատու ղեկավար։ Այստեղ լինելով հավասարազոր, մի քիչ անհասկանել է վերջնական որոշումը, ով պիտի կայացնի և հակասությունների դեպքում ով է պատասխանատու լինելու, չէ՞ որ կա մտահոգություն, որ մեկը մյուսով կպայմանավորվի իր անհաջողությունները։ Օրինակ, ուսումնասիրակչական գործով զբաղ տնօրենը, իր այդ գործառույթները վատ կատարելը կպայմանավորի վարչական տնտեսական ղեկավարի գործառույթների ոչ ճիշտ կատարմամբ և հակառակը։ Այստեղ մի քիչ կոլիզիաներ կարող են առաջանալ թե պարտականությունների, թե պատասխանատվության հարցում։ Բացի այդ, գտնվելով ոչ շենքում, որոշ դեպքերում, վարչատնտեսական ղեկավարը ստացվում է, որ չի կարող լինել նյութական պատասխանատու։ Սակայն նախագիծը նշում է, որ նա պետք է պահպանի գույքը, պատասխանատու լինի այդ ամենի համար, եթե նա չի գտնվում շենքում, նշանակում է, որ ուսումնասիրակչական տնօրենը շարունակում է մնալ նյութական պատասխանատու և ծանրաբեռնվել այդ բոլոր պարտականություններով։ Բացի այդ, չգտնվելով դպրոցում, այստեղ կարծում եմ կա հակասություն քաղաքացիական օրենսգրքի հետ, որտեղ ասում են, որ իրավաբանական անձի գտնվելու վայրը նրա գործադիր մարմնի գտնվելու վայրն է, այստեղ մի քիչ հակասություններ կարող են առաջանալ։ Շնորհակալ եմ այսքանը։ Շնորհակալություն։ Ձեր խոսքում ասում եք, որ այդքան էլ լավ չեք պատկերացնում, բայց հետո սկսում եք անել ենթադրություններ, որոնք հիմնված են, թույլ տվեք ասել, ձեր ոչ այդքան ճիշտ պատկերացման վրա, որովհետև այն ինչ նկարագրեցիք նախագծով թվարկված դրույթների հետ շատ մոտավոր նմանություն ունի, և նաև այստեղ հնչեցրեցիք հարց, որին եթե ես պատասխանեմ, պիտի ստիպված լինեմ սկսել կարդալ մի ամբողջ բանախոսություն դպրոցի կառավարման մոդելների, դրանց առավելությունների, թերությունների մասին, վստահ եմ և հարգելով մեր բոլորի ժամանակը և դահլիճում հավաքվածների նաև փորձառությունը, կարծում եմ, որ նման ուսումնասիրության ներկայացումը այս պահին տեղին չի, և ձեր հարցը ավելի շատ հղում է նրան, արդյոք հիմնավորված է նման փոփոխության առաջարկը, թե ոչ։ Նման փոփոխության առաջարկը հիմնավոր է, և այդ հիմնավորումը տրված է շատ հստակ։ Դուք այստեղ խոսիք այն մասին, որ ես ներկայացնում եմ խնդիրներ, և միաժամանակ ասում եմ, որ այդ խնդիրների պատճառը կառավարման մոդելն է, չկա նման բան։ Ես իմ խոսքում նշեցի բազմաթիվ խնդիրներ, և իմ խոսքում նշեցի հանրակրթության օրենքի փոփոխության տարբեր ուղղություններ։ Եվ եթե ուշադրություն դարձրեցիք, կառավարմանն անդրադարձավ վերջում, և սա արեցի ոչ պատահաբար, և խոսքը սկսեցի հանրակրթության բովանդակության փոփոխությունից, որովհետև կարծում եմ, որ դա է կարևորը։ Սակայն կարծում եմ, որ մենք պետք է ունենանք միջավայր, որտեղ այդ բովանդակության փոփոխությունը կլինի հնարավոր։ Իսկ այդ միջավայրը հնարավոր է այն պարագայում, երբ որ դպրոցի կառավարման, ֆինանսավորման, մասնագիտական կադրերի զարգացման քաղաքականությունները համահունչ են։ Եվ պատահական չի, որ երկրորդ մատնանշեցի ուսուցիչներին և նրանց աշխատավարձերն ու աշխատանքային պայմանները։ Հետևաբար խնդրում եմ, որպեսզի այդեղ խնայենք մեկս մյուսի ժամանակը, տանք են հարցերը, որոնց պատասխանները դեռ չեն հնչել, և են մեկնաբանությունները, որոնք իրոք կարիք ունեն հնչելու։ Որև է մեկ չասաց, որ կառավարման մոդելը փրկելու է մեր դպրոցը, բնավ ոչ, կառավարման մոդելը կաշխատի ճիշտ,
եթե նաև ֆինանսավորումը, նաև կազմակերպումը, նաև բովանդակությունը եւ ուսուցչական կազմը լինի տեղում։ Եվ իհարկե այսօր մեր բազմաթիվ դպրոցներ, եւ ես իմ խոսքում նշեցի նաև դա, անում են հսկածավալ աշխատանք, մեր բազմաթիվ ուսուցիչներ անում են հսկածավալ աշխատանք, դա նկատել, դա չգնահատել, որևէ մեկս ոչ կարող ենք, ոչ էլ ուզում ենք, եւ խոսքս ամենևին առանձին մարդկանց աշխատանքը նսեմացնելու մասին չի, բայց այսօր այստեղ ենք, որպեսզի համակարգային լուծումներ քննարկենք, եւ ես իմ խոսքը կառուցել այդ դրամաբանությամբ։ Շնորհակալ եմ, Տիկին Անդրեասյան, դուք կարող զբաղեցնել պարոն Բագրատյան, խնդրում ինձանից չեք նեղանա, որ մենք դեռ առիթներ շատ կունենանք Տիկին Անդրեասյանին հարցեր ուղղելու, այս պայդրությամբ գրանցվածներն արդեն ելույթների համար կան, առաջին ցուցակը ինձ մոտ է, երկրորդը կփոխանցեն, պարոն Աշոտ Բլյանն է ցանկություն հայտնել խոսելու, նախ պատրաստվի Արամ Փախչյանը։ Համբլան խնդրում մինչև 5 րոպե։ 5։ Եկեք հաճելի է երկար լսել, բայց համանակենք ինքը, որ բոլորին լսեմ։ Շնորհակալ եմ։ Ես ես դահլիճում ամիսներ առաջ էլի լսումներ որպես ելույթ ունեցել եմ, ուշում եք վարչատ տարածքային փոփոխությունների հետ կապված նոր խոշորացված համայնքների ձևավորման առիթով, այն լավ է, որ շարունակում եմ այդ խոսակցությունը հիմա, ուղղակի արդեն արձանագրելով նոր փաստ, որ Հայաստանով մեկ գոնե 2000 արդեն 22-ի ավարտին կունենանք 40-ը համայնքներ, եւ շատ կարեւոր է այդ համայնքները արդեն իրենց կենտրոններով որպես փոքր քաղաքներ, ես ինչ եմ ասում, սա շեշտում սա, որ մենք ունենում ենք ընկերներ, այնպես չի, որ ես հիացած եմ եղել կատարվածի արագության բանով, ես հետ արտահայտել եմ, բայց ես հարգանքով վերաբերում փաստերին, որովհետև փաստերը համար բան են, եւ մեզ էլ նոր հնարավորություն է տրված այս համայնքները, համայնքային նոր կազմակերպումը դիտել որպես եւ նոր պատվիրատու, նախ եւ առաջ հանրակրթության, հանրային կրթության եւ նոր կազմակերպիչ։ Ես նաև հարգանքով ուզում եմ, որ փոխնախարարը միանգամ էլ նայի, որ մենք մեկ այս ուղղությամբ գնանք, եւ հատկապես բոլոր փոփոխությունները սա պիտի նկատի ունենան։ Իհարկե ինչ որ ժամանակ է պետք պարզա, որ համայնքները դրսևորեն իրենց ներուժը, բայց նաև այդպեսանից չի կախված, դրսևորեն թե չեն դրսևորեն։ Դպիր ամսագրում կրթահամալիրի, Մխտար Սեբաստացի կրթահամալիրի լավ ամսագիր է, եւ մատչելի ուսուցիչներին, հատկապես այլընտրանքի մասով դու կարող եք կարդալ, դու կարող եք կարդալ այս լսումների թեմայով Սեբաստացի հիմնադիրների հստակ քորոշումը։ Մենք հետևական աշխատել ենք նախարարության հետ, բայց ի վերջո ունենք դիրքորոշում, որը պաշտպանելու ենք մինչև վերջ, եւ որպեսզի մենք հասկանալի լինենք, հասանելի լինենք, հա, մեր համառությունը նաեւ սահման ունի, հենց մենք հասկանում ենք, մենք շնորհակալություն հայտնում ենք ու նահանջում ենք, հա, համարում ենք մեր գործը արդած։ Այս առումով մենք հիմա հարցարան ենք պատրաստում երկրորդ ընթերցում նից առաջ, եւ կարծում եմ վաղը արդեն հրապարակվի նաեւ հարցարանը, դրա համար ես այդ մասին չեմ խոսի, խոսեմ ինձ սիրելի, ինձ հասկանալի բանից, իսկ ինձ սիրելին, հասկանալին հանրային կրթության մեջ անհատն է, անհատը իր ազատություններով, եւ գլխավորը այդ ազատությունները դրսեւորում են իր ընտրության մեջ, եթե այս հանրակրթությունը դառնում է բռնության գործիք, կներեք, ինձ որևէ բան չի մխիթարի եւ չի շեղի։ Այստեղ ես այդպեսի հարցադրումներ անեմ, տեսեք, հանրակրթության պետական չափորոշիչով որոշված, այսօրվա, այսօրվա սովորողի նվազագույն եւ առավելագույն բեռնվածության մեջ, ուզում եմ հարցնել, կա տնային աշխատանքը, ինքնակրթությունը, լրացուցիչ կրթությունը, զարմանալիորեն ես խնդրեցի ընկերներին, քննել եւ պետական կրթական չափորոշիչի արդեն ընդունված տարբերակում եւ հանրակրթության արդեն այս ներկայացված փոփոխությունների, ընկերներ, մենք շրջանցել ենք այս հասկացությունները, համառորեն մենք շրջանցում ենք այս հասկացությունները,
Եվ ասում ենք սովորողի ուսումնական աշխատանք է պարտականությունը, այլ քո վրա դրել ենք այսպեսի մի բեր, քանի ժամ ունենակ, սա ինչի եմ ասում, որովհետև ուսուցում այդ դեպքում չի դառնում անհատի գործը, անհատի նկատում եմ նաև իր ընտանիքի, հա, որովհետև այդտեղ ներդրումներ են, այդտեղ հեռանկարն է եւ այլն, սրան պետք է նույն լրջությամբ վերաբերել, ինչպես ասենք պետական այդ բաղկացուցիչին, հա, որ այդքան շատ սիրում ենք կրկնել։ Այս առումով այս մենք մտածելու բան ենք, շատ լուրջ բան ունենք եւ իմ մեր բոլոր առաջարկները հետագայում վերաբերվելու են այս մասին, այսինքն վերջի ինչ բանատնային աշխատանք, որովհետեւ եթե այսօր հատ այդքան չափում եք մոնիտորինգ եք անում, դե մի հատ էլ մոնիտորինգ արեք միջին հաշվով, սովորողը քանի ժամա չէ տունը տանը շարունակում դպրոցական պետական կրթական ծրագրով աշխատանքը, ու փորձենք հասկանալ, բայց այդ լրացիչ կրթության ինքնակրթության միսի համար, հա, այդ որտեղ այդ ժամանակը, ինչու ենք անընդհատ էլի անձի սիրով արված գործը դարձնում երկրորդական, առաջի հերթին պարտականություններն են նրան եւ այլն, այստեղ արդեն սովորել է շարունակում է չօգտագործել իր ներքին աստվածատուր ռեսուրսը, մենք անընդհատ խոսում ենք այդ ռեսուրսի կարևորության մասից, բայց հանրակրթությունը արհամարանքով անայում, մեջքով անայում սրան։ Ես ինչ եմ առնագրում ինձ համար ցավով, այս մարդու կյանքի ժամանակը, որը ուզում է ինքնուրույն օգտագործի, օրինակի համար լրացուցիչ կրթություն, որպես ես որտեղ պիտի նայեմ, քանի րոպե մնաց, որ արդեն կարմիր ավարտվում, ավարտվեց, հա, ես ուզում էի այս մասով ավարտել հարգելի փոխնախարին, խնդրել հատուկ մի անգամ այս բանով նայել դպրոցների մեր բոլոր բանի հանրակրթության գործնեությունը, որտեղ գիտեք սա հնարավորություն կտար նաև քաղաքները դիտել այս նոր ձևավորող կենտրոնները, դիտել որպես լրացուցիչ կրթության կազմակերպման կենտրոններ եւ բնակավայրերը, որ առաջ համայնքներ էին, հիմա բնակավայրեր, մի քիչ ազատ լինեն այդ բեռից, նրանք մարդու բնակության վայրին, հա, ամենաանհրաժեշտ ծառայություն մատուցող հաստատությունները լինեին, այսինքն սա կստիպի ոնց որ բանանել, էլի նորից վերանայել են կազմակերպումը, որ գոյություն ունի հանրակրթության մեջ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ պարոն Բլեյան, համեցեք պարոն Փախչյան, միջև կմոտենա, ասեմ, որ այդպիսի քննարկում ունեցել ենք եւ հնարավոր տարբերակներից մեկը հենց քննարկումա ձեր մատնանշած համայնքների հետ փոխանցելու հարցը, բայց դուք էլ ինչպես նշեցիք, դրա համար ժամանակ ապետ։ Շնորհակալություն, բարև ձեզ, ես այստեղ ներկա եմ որպես անկախ դպրոցների ասոցիացիայի խորհրդի նախագահ, որը ստեղծվել է մոտ մի տարի առաջ, շատ արդյունավետ գործում է եւ մենք համագործակցել ենք եւ նախարարության հետ եւ խորհրդանի հանձնաժողովի հետ այս օրենքի մշակման փուլում մեր առաջարկներ ներկայացրել ենք եւ գրավոր եւ հետո հանդիպել խոսել ենք եւ ցավապես շնորհակալ ենք, որ այդ առաջարկների մեծ մասը ներառվել է այս վերջին տարբերակում, որ հիմա քննարկվում է։ Սա մենք ունենք որոշ կետեր, որոնք մենք գրավոր կներկայացնենք, որոշ տեխնիկական շտկումներ, որ կարծում ենք, որ հաշվի կառվեն։ Ասեմ, որ ասոցիացիան իրականում երկու խոսք ասեմ, ենք ով ենք, որ դուք պատկերացնեք ինչու եմ ես այստեղ կանգնած եւ ում անունից եմ խոսում։ Ասոցիացիան դա եզակի դեպքն է Հայաստանում կրթության մեջ, երբ որ տարբեր դպրոցներ ստորեն համագործակցում են, նորենները իրար շփվում են, իրեն փող մեկ մյուսին փողկնության սկզբունքով աջակցում են, եւ ես կարծում եմ, որ եթե մենք ուզում ենք, որ մեր հանրակրթությունը զարգանա, մենք պետք է նման մոտեցում նաեւ խրախուսենք պետական դպրոցներում, պետական դպրոցների տնօրենները պետք է ոչ միայն իրար ուղղակի ճանաչեն, բարև ցտեսություն ասեն, այլ իրար դպրոցները հաճախեն, համագործակցեն, եւ ես կարծում եմ, որ միգուցե օրենքներ նաեւ դա պետք է խրախուսի եւ դպրոցի տնօրենի ներկայացվող պահանջների մեջ իր գործունեության լինի ներառվել ընդհանուր հանրակրթության զարգացման մեջ համագործակցելով այդ դպրոցների հետ։ Ասեմ նաև, որ ոչ պետական դպրոցների դերը մեր հանրակրթության մեջ շատ բարձր եւ կարեւոր է, քանի որ մենք սահմանում ենք որոշ նշաձող, հանդիսանում ենք որոշ խնդիրների երևի միակ լուծում, օրինակ այլ երկրներից այստեղ ներգաղթած
երեխաները դժվարությամբ են համակերպվում պետական համակարգում, քանի որ իրենց համար դժվար է ճափորոշիչներով սահմանված պայմաններում ձևավորել առանձին կրթական պրոցես, և բացի դրանից մենք այլ կարևոր խնդիրներ ենք լուծում անակրթության մեջ։ Հիմա ասեմ, որ մի քանի հարցեր միայն մնացել են այս օրենքի հետ կապված, ես կուզեի դրանք բարձրաձայնել։ Հասած դրանց մասին մի քիչ խոսեցին, և մտիկի փոխնախարարն էլ իր խոսքի մեջ կոչ արեց անդրադառնալ այդ հարցերին, երևի թե ինքն էլ պատկասում է, որ այդ մասը ամենավիճարկերին է, ամենաբարդն է, այնպես որ դրանց անդրադառնամ։ Ամեն դեպքում կարիք կա հստակեցնել, ինչպես են համագործակցում այդ վարչական գծով համակարգողը և տնօրենը, ինչու՞, որովհետև մեր փորձից մենք շատ լավ գիտենք, որ երբ որ մարդիկ ինչ-ինչ պատճառներով նշանակված զուգահեռ վերևից գալիս են կոնֆլիկտի, իրենք կգտնեն հազար ձև և միջոց խնդիրը սրել, և այն պարագայում, երբ որ չկա այդ վարչական ղեկավարի մոտ խորը ներգրավվածություն կրթական բովանդակության մեջ, այլ կա զուտ վարչական հետաքրքրություն իրենը պնդել, առաջտանել, ինքնակայանալ և ոնց որ ինչ-որ չափով նաև պարտադրել իրավակարգը, դա շատ հեշտ կլինի իրականացնել, և տնօրենը կհայտնվի կախյալ վիճակում շատ հարցերում։ Այնպես որ ես կարծում եմ, որ այստեղ և խորհուրդն է ստիպված կլինի ամենը կոչել երկուսին համագործակցության, որտեղ ոչ մեկի, ոչ մյուսի վրա որևէ իրական ազդեցության լծակներ չունի, մեկն էլ մյուսն նշանակվում է ոչ թե խորհրդի կողմից, այլ անկախ խորհրդից։ Երկրորդ խնդիրն այն է, որ իհարկե այն, որ խորհուրդը կարող է տնօրենին զրկել պաշտոնից, դա լծակ է, սակայն դա ճգնաժամային լծակ է, դա վերջին հանգրվանն է, և դա իրականում պատասխանատվության մեջ ներգրավելու միջոց չէ։ Եթե խորհուրդը ունի վերևից նշանակված ղեկավար, որին նա չի կարող որևէ բան իրականում պահանջել, գիտակցել, որ պահանջելու միակ լծակը աշխատանքից հանելն է, իսկ դա բազմաթիվ խնդիրների է բերում, նաև չգիտեմ կբերեն երկրորդ անգամ, և ում հետ դու գործ կունենաս, դա սովորաբար արվում է վերջին պահին, որպես վերջին ջոց, երբ որ արդեն ամեն ինչը անցել է։ Մի խոսքով, խնդիրն ի՞նչն է, շատ հաճախ ավելի լավ է չնշանակել մենք, քան այդ մեկի նշանակել, հետո այդ մեկի ձեռքը կրակը ընկնել, և դուք էլ երևի պատկերացնում եք, որ տնօրեն խորհրդի կողմից հանել կլինի արտարոց բան, երևույթ, որը ուշադրություն գրավի դպրոցին, և բազմաթիվ խնդիրներ կստեղծի։ Ես առաջարկում եմ, մենք առաջարկում ենք գոնե այս պարագայում ունենալ ինչ-որ համակարգ, օրինակ 3 տեխնացուից ընտրի խորհուրդ ամեն դեպքում, 3 տեխնացուին առաջարկին հանձնաժողովը, վերջնական ընտրի խորհուրդը, որպեսզի պատասխանատվության զգացողությունը խորհրդի մոտ լինի։ Եվ վերջին կետը դա այն է, որ նորից այլևս պահանջվելու է հավաստագրման համար մանկավարժական կրթություն։ Չեմ կարծում, որ տնօրենները սովորաբար բավականին տարիքով մարդիկ են, փորձառու, չեմ կարծում, որ խորհրդային տարիներին ստացած մանկավարժական կրթություն որևէ աղերս ունի ժամանակակից մանկավարժության հետ, չեմ կարծում, որ տարիներով դպրոցում աշխատած մարդը մանկավարժական փորձ չունի, և կարծում եմ, որ այդ դրույթը պետք է հանվի, տնօրենը պետք է ունենա մանկավարժության փորձ, մանկավարժական համակարգում դպրոց աշխատելու փորձ, բայց պարտադիր չէ ունենա մանկավարժական որակարգ, որովհետև ակավարժներ շատ են երկրում, լավ ղեկավարներ քիչ են։ Այսքանը երևի, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, պան Փախչանյան, այո, ձեր և ձեր ասոցիացիայի կողմից կառուցողական քննարկումների և առաջարկների համար։ Արտաշես Թորոսյան, կզնակ տնօրեն։ Նախապատրաստվի Վանո Կարապետյան։ Հարգելի գործընկերներ, ես ուզում եմ խոսեմ տեղի ունեցող փոփոխությունների անհրաժեշտության մասին, այն մասով, որ մենք մեր աշխատանքի ընթացքում, որպես դպրոցի տնօրեն, որպես կրթության կազմակերպման հետ գործընթացների մեջ ներգրաված մարդիկ, շատ լավ հասկանում ենք առկա դժվարությունները, և շատ լավ հասկանում ենք, որ այդ դժվարությունները առաջ են գալիս ոչ միայն աշխատավարձի պակասից,
կամ գործող կարգերի անհամապատասխանությունից։ Վերջին մեկ տարվա ընթացքում մենք իրականացրել ենք դպրոցում կրթության զարգացման և նորարարությունների ազգային կենտրոնի կողմից բավականին մեծ ծավալի մշտադիտարկումներ և գործնական համատեղ աշխատանքներ ուսուցիչների հետ, իհարկե շատ ավելի շատ տավուշի մարզում, բայց բավականին չափով նաև մյուս մարզեր։ Մենք ունենք բավականին մեծ խնդիր աշխատանքի պլանավորման հետ, ընդհանրապես կառավարման մասին է խոսքը, ինչպես է կառավարվում ուսումնական գործընթացը և ինչպես է պլանավորված աշխատանքը իրականացնում։ Որպես կանոն, խոսք չի գնում ընդհանրապես ներդպրոցական վերահսկողության մասին, որը հանդիսանում է դպրոցում ուսումնական գործընթացի կազմակերպման սահմանադրություն երևի։ Ընդհանրապես, որպես կանոն դպրոցներում ներդպրոցական վերահսկողությունը դիտարկվում է որպես դասալսումներ և արդեն գոյություն չունեն են նախկինում գոյություն ունեցող տնօրինության կողմից տրվող գրավոր աշխատանքները, որոնք ինչ-որ մի արդյունքային դիտարկում։ Հիմա այդ աշխատանքը իրականացնում է հիմնականում թեմատիկ գրավոր աշխատանքը և կիսամարկային ամփոփիչ աշխատանքը։ Եվ այդ ամբողջ աշխատանքի մեջ մենք չենք վերահսկում ընդհանրապես դպրոցում գոյություն ունեցող որակը, այսինքն այն, ինչ որ սովորեց երեխան որպես գիտելիք, սովորեց կամ չսովորեց, հետո կարողանում է դա կիրառել, կարողանում է արդյոք կիրառել սովորելու համար, ապրելու համար և հետագայում աշխատելու համար։ Այս հարցերը ընդհանրապես բավականին բաց են և մանրակրկիտ ուսումնասիրելու կարիք չկա, որպեսզի մենք տեսնենք, որ մեր երեխաները, օրինակ, ընթերցանության ժամանակ, երբ որ մենք գնահատում ենք որոշակի, ուրեմն, փուլերում, տարբեր դպրոցներում ծրագրին մասնակցող կամ չմասնակցող, ոգևորում են ուսուցչին այն արդյունքով, որ մի րոպեում ուսուցիչը կարողանում է, աշակերտը կարողանում է կարդալ 40 բառ, որը նորմատիվով բավականին լավ արդյունք է, բայց բոլորովին կամ շատ վատ կարողանում է ներկայացնել այդ իրակարդացածի իմաստը, այլ չեմ ասում վերապատմել, այդ շատ ավելի ցածր արդյունք է դեպքում ստացվում։ Բայց չէ, որ իրանք աշխատում են նույն մեթոդիկայով, ինչ մեթոդիկայով աշխատել են տարիներ շարունակ, այդ թվում նաև սովետական դպրոցում, որտեղ մեզնից շատերը կարդան են սովորել, ընթերցել են սովորել ու բավականին լավ արդյունքներ ունեն։ Հիմա ինչը փոխվեց այդ մեթոդիկայի մեջ, որ մենք այսօր այդ արդյունքը չենք կարողանում ապահովել, և արդյոք դրա մեղավորը պլանավորումը չի, ներդպրոցական չղեկավարումը չի, և մեր համատեղ քննարկումներում գործին մասնակցելը չի, որովհետև երբ որ մենք հիմա քննարկում ենք հանրակրթության պետական չափորոշիչներում տեղի ունեցող փոփոխությունները և այն չափորոշիչները, առարկայական և ծրագրերը, որոնք հիմա փորձարկվում են Տավուշի մարզում, ինչպես նաև հատման նոր համակարգը, ապա վերապատրաստումից հետո, այս ուսուցիչների ընթացք վերապատրաստումից հետո գրզնակի հարցազրույցները վերապատրաստված ուսուցիչների մեջ ցույց տվեց, որ վերապատրաստման ժամանակ իրանք ընդհանրապես չեն էլ քննարկել այդ հարցը ու իրանք համար այդ բոլորովին կարևոր չի եղել, ընդհանուր մինչև հարցազրույցի մասնակցած 300 ուսուցիչներից ոչ մեկը չի կարող նշել, որ ընթացիկ այսօր գործող Թվանշանյանի գնահատումը որ փաստաթղթի հիման վրա են իրականացնում, ինչի համար են իրանք նշանակում 4, ինչի 8, սրանք սաղ ինտուիտիվ են, սրանք փաստացի մեր այսօրվա վիճակն է, և դա ընդհանրապես կազմակերպական գործընթաց է, և այն դեպքում, երբ որ մեր գործընկերները մեր հետ միասին համագործակցելով, շատ դեպքերում նաև ինքնուրույն այդ աշխատանքը անելով, ունենք այդպիսի դպրոցներ, գնում են մանկավարժության մեջ նկարագրված ճանապարհներով, որտեղ մանկավարժությունը գիտություն է, ճիշտ այնպիսին, ինչպիսին մաթեմատիկան ու ֆիզիկան, և եթե իրավորենքները չես կիրառում, ապա լավ արդյունք երբեք չես կարող ստանալ, ընդհանրապես արդյունք երբեք չես կարող ստանալ, և այդ օրենքներով շարժվող դպրոցը ապահովում են արդյունք։ Բայց այդ օրենքների կատարումը ուսումնասիրելու համար դպրոցի տնօրենը առնվազն
շաբաթվա 3 օրը պետք է անցկացնի քննարկումներում, մնացած ժամանակն էլ անցկացնի ըմն դասալսումներում եւ այլն։ Բայց մենք տեսանք, որ վերապատրաստված ուսուցիչների մոտ հարցադրույցից հետո այդ 300 ավելի արդեն ուրեմն հարցազրույցից հետո վերապատրաստված ուսուցիչների մոտ դասալսում դպրոցի տնօրենները չեն արել, նու արել են լավագույն դեպքում մի 2-3%-ի չափ։ Հանդրոսյան դսվեց, խնդրեմ ամփոփեք, ազ ժամանակ սպառվել աղաղոտ։ Ասելիք շատ կա, բայց այս փոփոխությունները արվում են այդ վիճակը փոխելու համար։ Շնորհակալ եմ, ես ներողություն եմ խնդրում, հիմա մասնագիտական հանրությանը հնարավորություն տամ, հետո բոլորին կտամ, հա, հնարավորությունը այստեղ խոսքը նշված էր անձի որպես տագրող, ես դեմ չեմ նաև որպես առաջին մասնակցությամբ դրագրող, բայց խնդրեմ մասնակիցներին գոնե տան հնարավորություն, հետո ժամանակ եթե լինի սիրով կնսենք ձեզ։ Պողոսյան Ֆելիքս ուսուցիչ, հա, այդ դեպքում համեցեք, եթե ուսուցիչ եք, լրացնում եք սիրուն, որ լրագրող եք դերը։ Բարև ձեզ, ես Վանո Կարապետյան եմ, ես եղել եմ համ ուսուցիչ, նախկին ուսուցիչ եմ, պատմությանս մասնագետ եմ, եղել եմ նաև կառավար նախորդի անդամ դպրոցի, այսինքն հանրակրթության ոլորտին որոշակի իմաստով ծանոթ եմ։ Տեսեք, այս փոփոխությունները, այո, շատ դրական ազդեցություն կարող են ունենալ կրթական համակարգի առողջացման համատեքստում։ Այսօր դպրոցի տնօրենը զբաղվում է տարատեսակ աշխատանքներով, որոնք դպրոցի տնօրենին շեղում են բուն կրթական խնդիրներից։ Այս տեսանկյունից ճիշտ է, որ պիտի ներդրվի նոր համակարգ, նոր ինստիտուտ, որը կթեթևացնի դպրոցի տնօրենի գործառույթային աշխատանքը և դպրոցի տնօրենը որակի վրա կկենտրոնանա։ Սակայն այստեղ տրամաբանական մի քանի հարցեր են առաջանում, օրինակ վարչատնտեսական մասի համակարգողի գործառույթների վերաբերյալ, կամ ինչպիսի մասնագիտական չափորոշիչների պետք է համապատասխանի վարչացական մասի համակարգողը։ Հաջորդը, տեսեք, խորհուրդների կենտրոնացման վերաբերյալ։ Այսօր արդեն խորհուրդներ ներդրվել է 2 համակարգ՝ միասնական խորհուրդների համակարգ և առանձին գործախորհուրդների համակարգ։ Որպես չափորոշային հիմ ներդրվել է, այսինքն դպրոցը կլինի, դպրոցի կառավարման խորհուրդը կլինի միասնական թե առանձին, դրա հիմքում ներդրվել է համայնքի բնակչության թվականակ։ Ու ըստ այդմ ձևավորում է կառավարման խորհուրդը։ Ներկա առաջարկվող փոփոխության համաձայն կառավարման խորհուրդը էլ չի ընտրելու դպրոցի տնօրեն, այսինքն սահմանվում է որոշակի ընտածակարգեր, որոնցով պետք է անցնի, հասնեն տնօրենի թեկնածուները, բայց խորհուրդը էլ չի որոշում դրանցից ով է դառնում հաղթող, հաղթողը որոշում է դրանցից ով կլինի, ով կնշանակի ավելի շատ կրթության կառավարման լիազոր մարմինը։ Այստեղ լրջագույն խնդիրներ եմ տեսնում։ Այս հարցերը, որոնք ես բարձրացնում եմ, այս օրենքով չպետք է կարգավորեն, սրանք ենթաօրենսդրական ակտերով պետք է կանոնակարգվեն։ Կրթության որակի հետ կապված, տեսեք, կրթության որակի համար պետք է, օրինակ, տիկին փոխնախարարներ խոսեց, ասեց, որ աշխատավարձեր եւ այլն եւ այլն դրույքա չափեր։ Տեսեք, ուսուցչի բեռնվածությունը պետք է նվազի, 22 դասաժամը դա ագին ժամանակատար է ուսուցչի համար, եւ ուսուցիչը չի կարողանում ընթացքում իր մասնագիտական չափորոշիչների տեսանկյունից զարգանա, ավելի կենտրոնանա դասապրոցեսի վրա, այսինքն ծանրաբեռնվածությունը պետք է իշնի ուսուցչի 22 դասաժամ, եթե գիշեն առաջ, երևի 10 տարի առաջ, եթե չեմ սխալվի, ուսուցչի մեկ դրույքը 18 դասաժամներ։ Այստեղ դիներ կան, այո, այս խնդիրը պետք է լուծվի։ Հետո, եթե որակից են կրթության խոսում, մի ուսուցիչը, սա իմ կարծիքն է, բայց աշխարհի որոշակի երկրներում դա կիրառվում է, մի ուսուցիչը չպետք է տարբեր առարկաներ պարապի։ Օրինակ վերեմ, պատմության ուսուցիչը պետք է մնաք պատմության ծունը դասավանդի։
կամ հասարակագիտությունը այլ ուսուցիչ պարապի, դա նաև կոգնի ուսուցչին ավելի կենտրոնատվյալ առարկայի վրա, դա կբերի կրթության որակի բարձրացմանը, իմ տեսակետից։ Թանուր առմամբ օրենքը դրական շատ բաներ ունի, կան շատ բացասական բաներ, որոնք կարելի է շտկել ենթաորից դրական ակտերով, այս քանը շնորհակալ եմ ուշադրության համար, մեկ էլ մի հավելում վերջում ճիշտ կներ, որ պիլոտային ծրագրով ներդրվեր որևէ մարզում կամ չգիտեմ Հիվանիում այս ծրագիրը, հետո մենք տեսնեինք դրական եւ բացասական կողմերը եւ այդմ էլ որ նոր ներդրվել ամբողջ կրթական համակարգում։ Շնորհակալ եմ ուշադրության համար։ Ես եմ շնորհակալ Պողոսյան Ֆելիքս, համեցեք։ Հարգելի տնօրեններ, խնդրում եմ համբերատար լինել եւ ընդունել, որ այս կյանքում կան նաեւ այլ կարծիքներ եւ կարող են հնչել նաեւ ձեր տեսակետին չհամապատասխան այլ կարծիքներ։ Ողջույն, հարգելի գործընկերներ, իմ մի քիչ տարիքային եւ անցած ճանապարհի որպես մակարդ սիմվոլական մի շարք խնդիրներ կա, որ ես մտահոգված եմ երևի թե տեխնիկական խնդիրներին չանդրադառնամ, բայց կարծում եմ, որ այն արժան է, որ ես բարձրաձայնեմ։ Այն, որ հասարակության մեջ մեծ պահանջ կա կրթական բարեփոխումների, դա փաստ է։ Սակայն ինչն է ցավալի, անգամ այս օրենքի նախագծի արդեն հրապարակումից հետո մեր հասարակության մեջ, մեր մակարդակական շրջապատում արդյոք մենք անկեղծ մոտեցանք, արդյոք մեր բոլոր գործընկերներն անկեղծ մոտեցան այս խնդրին, համոզված են, որ ոչ, սկսվեցին խեղաթյուրումներ, նեղ խմբային շահերից ելնելով մեկնաբանություններ, տարածվում են կեղծ խեղաթյուրված տեղեկություններ, անհետ պատմություններ, այլն։ Ես կարծում եմ, օրենքով նաև պետք է տեղ գտնի մի այսպիսի կետ։ Ինչքան էլ խոսում ենք, դպրոցը դառնում է քաղաքական ինչ-որ իրադարձությունների կենտրոն։ Ինչպես ուժային կառույցներում, որտեղ ապակու սակսանականացվել են ուժային կառույցները, եթե դպրոցի ուսուցիչների մասին էլ չասենք, գոնե տնորենները, տնորինության ժամանակահատվածում պետք է դադարեցնեն իսկ կուսակցական գործնայությունը և չլինեն կուսակցականներ, այլապես դառը փորձը ցույց է տալիս, որ մեր դպրոցները կրթական օջախից վերածվում են փոքրիկ քաղաքական այսպես խմբակների, և դա ակնառու է, և ոչ ոք չի կարող դա հերքել, որ այդպես չէ, իսկ որ այդ մասին մենք պետք է մտածենք, և եթե տնորենին մենք փորձում ենք ազատել տնտեսական, տեխնիկական մի շարք խնդիրներից, որպեսզի նա զբաղվի մանկավարությամբ, ապա նաև այս հարցում պետք է անպայման անդրադարձ լինի։ Հարգելի գործընկերներ, ցանկացած հասարակության մեջ դպրոցը, բանակը հանդիսանում են այն հայելին, ինչ տիրում է հասարակության մեջ, և չենք կարող մենք ունենալ չկիրառվող օրենքներ, բայց ունենալ գեղեցիկ խոսքեր, չգործող ուրեմն բազմաթիվ հրահանգներ, ռեֆորմներ, թեկուզ նրանք ոչ թե տարերով գրած լինեն, միթե վատ էին կոմունիզմի գաղափարները, սոցիալիզմի գաղափարները, այն մարդու համար էր, այն լավ էր, միթե աստվածաշնչյան պատվիրանները վատն են, այն լավն է, բայց ինչքանով է այն կիրառվում, և ահա հենց այդտեղից էլ երևում է դրա արժեքը։ Ես մի փոքր էլի այս կատարվածքով ցայտուն օրինակ վերեմ։ Գարեգին Նժդեհի արձանը բացվեց Երևանի կենտրոնում,
Այսպես կոչված կարկան հանրապետականներն էին դրա ճակատողները, նժդեհականներն էին, և նժդեհի արձանի պատվանդանի գրվվրա գրված է հետևյալ խոսքերը. Այն ժողովուրդը, որի զավակները հավասար չեն օրենքի և մահվան առջև, աջուրդը չի կարող երջանիկ լինել։ Կուզեք ամենավոսկյա, ամենաընտրյալ օրենքը բերեք այստեղ։ Այն չի գործի, եթե մենք չունենանք մաքուր, կոռուպցիայից, անօրինականությունից զերծ երկիր։ Միայն օրենքի գերակայությունը և կոռուպցիայի վերացումով մեր բոլոր ծրագրերը կարող են իրականացվել և կունենանք բարձրակարգ դպրոց, առողջ սերունդ, մարտական բանակ և բարեկեցիկ հայրենիք։ Մենք ենք պարտավոր դա անել, մենք ենք տերը մեր երկրի։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ ենք Ալեքսիա Ակյան, Սվաչյան, ներողություն, այսեք վաղուց ձեռագրով չեն գրում, ներողություն եմ խնդրում ձեր հասկանալուց։ Հարգելի գործընկերներ, ձեր թույլտվությամբ ես կանդրադառնամ ներառական կրթության առնչվող հարցերին, քանի որ կարծում եմ ներառական կրթությունը շարժիչ ուժը լինելու կրթական ողջ համակարգում և բոլոր երեխաների կրթության որակի փոփոխության հարցում, ոչ միայն կրթության առանձնատուկ պայմանների կարիք ունեցող երեխաների։ Ներկայացված օրենքի նախագծում մի շարք դրույթներ կային, որոնք ուղղակիորեն առնչվում են կրթության առանձնատուկ պայմանների կարիք ունեցող երեխաների կրթության կազմակերպմանը, և ուզում եմ նշել նաև, թե որտեղից են այս դրույթները առաջ քաշելու հիմքերն առաջ եկել։ Վերջին փոփոխությունը, որտեղ անդրադարձ է կատարվել ներառական կրթության կազմակերպմանը, 2014 թվականի հանրակրթության մասին օրենքներ, որտեղ ամրագրվեց, որ մեր երկիրը անցում է կատարում համընդհանուր ներառական կրթության։ Եվ մենք արդեն դպրոցական մակարդակում ունենք փաստացի ներդրված համընդհանուր ներառական կրթության համակարգ, ունենք 8000-ից ավելի ներառված երեխաներ, սակայն ես հիմա խոսում եմ որպես նաև որպես կառույցի պատասխանատու, ով համակարգում է նաև և մշտադիտարկումներ է իրականացնում այս գործընթացում, մենք որակի հետ կապված լուրջ խնդիրներ ունենք, մենք ունենք իրավիճակ, որում շատ երեխաներ արդեն իսկ սովորում են իրենց համայնքների հանրակրթական դպրոցներում, բայց որակյալ կրթություն չեն ստանում։ Եվ հուսով է, որ այն փոփոխությունները, որոնք բերելու են այս օրենքը, բերելու այս օրենքի կիրարկումը, թույլ է տալու նաև որակական փոփոխություններ բերել։ Կուզեմ անդրադառնալ դրույթներից մի քանիսին, կրթության առանձնատուկ պայմանների կարիք ունեցող երեխաների սահմանումն է փոխվել, ինչպես նշեց Տիկ Անդրեասյանը իր խոսքում։ Մենք բոլորս գիտենք, որ դպրոցներում կան ոչ միայն սովորում են, ոչ միայն հաշմանդամություն ունեցող երեխաներ, այլ երեխաներ, որոնք ունեն տարբեր տիպի դժվարություններ, սկսած հուզական, վարքային դժվարություններից, մինչև ավելի արտահայտ խնդիրներ, և այս երեխաները այսօրվա իրավիճակում շատ հաճախ դուրս են մնում տեսադաշտից, և խնդիրները այնքան են բարձրանում, որ նոր առավել ցայտուն խնդիրների դեպքում մենք կարողանում ենք արձագանքել, օրենքի այս փոփոխությունը հնարավորություն է տալու առավել վաղ արձագանքել։ Հաջորդ կարևոր կետը, որը նաև մեր առաջարկությամբ է և դպրոցների, տնորենների, ուսուցիչների, մասնագետների կողմից բարձրացված խնդրի արդյունքում է առաջարկությունը եղել, մենք գիտենք, որ որպեսի երեխան ճանաչվի, գնահատվի և ճանաչվի, որ այս կրթության առանձնատուկ պայմանների կարիք ունեցող երեխա, պիտի ծնողի դիմումը լինի, բայց բազմաթիվ են դեպքերը, երբ ծնողը հրաժարվում է դիմում գրել և առաջարկել, որ և խնդրել, որպեսի երեխան գնահատվի և ստանա համապատասխան աջակցություն, ինչ է երեխայի լավագույն շահին դեմ է լինում։ Եվ այս դեպքում համայնքներում գործող խնամակալության հոգաբարության մարմինները կարծում ենք օգնելու են, որպեսի երեխայի լավագույն շահը պաշտպանվի և դրոցը և բոլոր են կառույցները, ովքեր աշխատելու են այս ուղղությամբ, կարողան անել լավագույնը։ 2014 թվականի օրենքում
կային մի շարք դրույթներ, որոնք ցույց էին, որոնք արգավորում էին տարածքային մանկավարժահոգեբանական կենտրոններ եւ հանրապետական կենտրոն գործունեության առնչվող հարցեր, բայց քանի որ արդեն համակարգը սկսել է գործել եւ փաստացի մենք ունենք համակարգ, որը զարգացման կարիք ունի, այստեղ որոշ դրույթներ անդրադառնում են հենց նշված կրույցների գործունեության կարգավորմանը։ Եվ մեկ այլ կարևոր հարց եմ ուզում անդրադառնալ, օրենքում ամրագրվել է արդեն տեղեկատվական համակարգի գործարկման անհրաժեշտությունը, որը կծված է լինելու դպրոցների կառավարման տեղեկատվական համակարգին, և մենք ի վերջո կունենանք համակարգված տվյալներ։ Հաջորդ հարցը, որի վերաբերյալ քիչ առաջ դահլիճից էլ մենք հարց ունեցանք հատուկ դպրոցների մասին, մենք այս պահին մեր երկրում ունենք 7 հատուկ դպրոցներ մեր երկրում գործող, որոնք այն ձևաչափով, որով գործում են, սպառել են իրենց, որովհետև գիտությունը առաջ է գնում, կրթությունը առաջ է գնում, ժամանակակից մարտահրավերներն այլ են, և այո, մենք ունենք երեխաների խումբ, ում այսօր ներառական կրթություն իրականացնող դպրոցները դեռևս պատրաստ չեն, դժվարանում են անհրաժեշտ կրթությունը և որակյալ կրթություն կազմակերպել, բայց այն չի նշանակում, որ այս երեխաները ընդմիշտ պիտի մնան սովորելու հատուկ դպրոցներում, և մենք կարծում ենք, որ հատուկ դպրոցները դառնալու են այն տրանսֆերային գոտին, որով երեխան ստանալով համապատասխան նեղ մասնագիտական աջակցություն կարողանալու է ի վերջո տեղափոխվել համայնքում գործող հանրակրթական դպրոց։ Եվ մյուս կողմից ռեսուրս կենտրոններում կան կուտակված բավականին մեծ փորձ և գիտելիքներ, որոնք կիրառվում են այս պահին միայն այդ դպրոցների սաների համար, իսկ քիչ առաջ Տիկին Բաթոյանը հարցրեց, օրինակ, նույն տեսողության, լսողության խնդիրներ ունեցող երեխաների կրթության կազմակերպման հարցը, այո, այս երեխաները այն երեխաներն են, ովքեր առավել մեծ հնարավորություններ ունեն հանրակրթական դպրոցներում սովորելու, բայց պայմաններ մենք չունենք, և մենք կարծում ենք, որ ռեսուրս կենտրոնների գործարկումը հնարավորություն է տալու նաև զգայական խնդիրներ ունեցող և առհասարակ առավել արտահայտված դժվարություններ ունեցող երեխաների կրթությունը առավել որակյալ կազմակերպել։ Շնորհակալություն։ Շնորհակալենք նաև ձեզ, Մարգարիտ Սարգսյան, համեցեք։ Հաջորդը Նիկողոսյան Արփինը։ Բարևեզ, ես նախ ներկայանամ, Մարգարիտն եմ Սարգսյան, ներկայացնում եմ Մխիթար Սևաստացի կրթահամալիրը, Բլյանի դպրոցը, այստեղ ինքս սովորել եմ, այնուհետև մասնագիտական կրթություն եմ ստացել ու վերադարձել եմ կրթահամալիր, ինչու եմ այս մասին պատմում, որովհետև ուզում եմ շեշտել հեղինակային մանկավարժության դերը անհատի, այս դեպքում իմ կյանքում, և նաև ամբողջ կրթական համակարգի, այս դեպքում հանրակրթության։ Պարզ է, որ օրենքում փոփոխությունները կարևոր են, ինչու են կարևոր, որովհետև հանրակրթության մասին օրենքը չի կարող քարացած ինչ-որ կառույց լինել, քանի որ փոխվում է հասարակությունը, փոխվում են մարդիկ, նախ և առաջ երեխաները, ուսուցիչները, պարզ է, որ պիտի փոխվի նաև հանրակրթության օրենքը, կրթական առաջընթաց գրանցվի, պարզ է, որ կա Իդրաֆթը, որտեղ հրապարակվում են օրենքի փոփոխությունը, նախագծերը, առաջարկվում է կարդալ, ծանոթանալ, բայց մենք հասկանում ենք, որ բոլորովին այլ գործընթաց է, երբ դու հրապարակում ես օրենքը, բոլորովին այլ գործընթաց է, երբ դու ակտիվ կազմակերպում ես այդ քննարկումները ներառելով շահագրգի մարդկանց։ Կարծում ենք, որ օրենքի քննարկման երկրորդ փուլը հենց այդպիսին էր, ու կարևորում ենք այս քննարկումները, նաև սա դիտարկում ենք իբրև զարգացող նախագիծ, ինչու զարգացող, որովհետև կարծում ենք, որ օրենքի քննարկման այս գործընթացում պետք է նաև ներառվեն սովորողները, անհատ ուսուցիչներ, այսինքն ոչ թե դպրոցների տնօրեններ, ներկայացուցիչներ, մարդիկ պիտի կարդան ու դրա մասին գրեն, կարևորում ենք այդ գրավոր խոսքը, որ շատ լինեն տեքստեր, տեսեք, մենք ունենք այն իրականությունը, երբ բոլորս գիտենք, որ մեր օրենքները չեն կարդում ներեցեք, բայց շատ ուսուցիչներ, չեն կարդում սովորողները, բայց հանրակրթության մասին օրենքը այն օրենքն է, որ մենք ուզում ենք, որ կարդան շահագրգիր բոլոր կողմերը, այսինքն պիտի կարողանանք հետագայում գործընթացը այնպես կազմակերպել, որ այդ առաջարկները, եթե մարդու ձեռքին օրենքը գործիք է ու մարդը այդ օրենքը օգտագործում է, չեն կարող այստեղ չլինել դիտարկումներ, ինչ-որ խմբագրումներ, այսինքն առաջարկներ չեն կարող լինել, եթե չկան ներքևից եկող առաջարկներ, գոնե ես դիտարկում եմ, որ օրենքը ուրեմն լավ չենք օգտագործում։ Այս դեպքում կարծում ենք, որ նաև կարևոր է,
որ օրենքը դրնա հեշտ ընթերցվող, այսինքն լինեն ակտիվ հղումներ, որ կխնայեն բոլորիս ժամանակը, ստիպած չենք լինի դուրս գալ, մտնել, գտնել կարգը, նորից վերադառնալ օրենք, այս նաև կհեշտացնի, որ կարողանանք երեխաների հետ հատվածաբար ընթերցել, նաև բրոնում կոճակ գործի, որտեղ հնարավոր լինի այ ընթերցել օրենքի այս հատվածը, այնուհետև այն հատվածը։ Այս մասով, հաջորդը, որ մենք մեր կողմից ներկայացված առաջարկությունները շարունակում ենք պնդել, որովհետև այլընտրանքային կրթական ծրագրերի օրենքով պաշտպանությունը և օրենքով երաշխավորված ինքնուրույնությունը մեզ համար կարևոր։ Մենք կարծում ենք, որ հանրապետությունում հանրակրթական զարգացման իրական ճանապարհը հենց հեղինակային, այլընտրանքային կրթական հաստատություններում ձևավորվող նախագծերը, մշակումները, բոլոր այնտերն են, որոնք կարող են որոշ չափով, իրենց փորձով նաև ներդրվել հանրակրթությունում։ Այսեք, այստեղ նշվեց, որ նաև ուսուցիչների ընդունելության գործընթացը, օրինակ, մենք Մխիթար Սևաստացի կրթահամալիրում այլ ձևով կազմակերպում ուսուցիչների ընդունելության գործընթացը, հատուկ մշակված համակարգ ունենք, որը տարիներ շարունակ գործարկվել է, փորձարկվել է, գուցե անհրաժեշտ է նաև այդ փորձը տարածել, կիսվել, կարևորում ենք նաև ստեղծագործ ուսուցիչների բաց հարթակների, կուզենք անվանենք լաբորատորիաներ, կուզենք անվանենք աշխատարաններ, չգիտեմ, այսպիսի հարթակների ստեղծումը, որ այս մշակումները, նախագծերը, հոդվածները, այ մտածող ուսուցիչներին մենք կարողանանք ծանոթանալ, իրար ճանաչել, լինեն, ես ասում եմ նաև որպես գործող ուսուցիչ, ինչպես ենք ծանոթանում, ճանաչում մեր գործընկերներին, այլ դպրոցում աշխատող, ինչ համատեղ նախագծեր ենք իրականացնում, սրանք կարևոր բաներ են, սա նաև կարող է լրացուցիչ և լրացուցիչ աշխատելու աշխատավարձի հնարավորություն լինել, և նաև երևալու որպես հանրային գործիչ, որպեսզի դու նաև կարողանաս որպես հանրային գործիչ ներկայանալ։ Կարծում եմ, որ սա նաև երիտասարդների համար լուրջ խթան կլինի, այ մենք ասում ենք երիտասարդը չեն մտնում դպրոց, չեն ուզում մտնել, որովհետև դպրոցում գործնեությունը մի տեսակ շատ կաղապարված է թվում ու գրավիչ չի լինում, այս դեպքում եթե ճանաչեն երիտասարդ նաև փորձառու ուսուցիչների, ում հոդվածները, մշակումները, նյութերը, մանկավարժակ փորձը տարածվում է անընդհատ այդ նյութերը տարածվում են, կարծում եմ, որ ոչ ժամանակից անցած ներողություն, կարծում եմ, որ մարդիկ էլ ուզեն նաև դա լրացուցիչ խթան կլինի։ Շնորհակալություն։ Ձեզ են շնորհակալ, իրականում հենց նոր ավարտվեց ժամանակը, շնորհակալություն ձեր երիտասարդի համար։ Հաջորդը Նիկողոսյան Արփին է, համեցեք։ Մենք լսեցինք, ինչպես կարելի է զարգացնել դպրոցը Երևանում, ինչպես կարելի է զարգացնել կրթահամալիրը և ինչպես կարելի է զարգացնել մեծ դպրոցը, բայց Հայաստանը բաղկացած է նաև փոքր մարզային գյուղական դպրոցներից, և մենք այստեղ խնդիր ունենք գույքի, խնդիր ունենք լաբորատորիաների, խնդիր ունենք նաև մասնագետների։ Եվ եթե իմ սիրելի կոլեգաները լավագույններից լավագույններին են կարողանում ընտրել, այնտեղ ինչ ձեռքերն ընկնի, որ ընկնի էլ լավ է։ Իսկ ես այսօր կուզեի քննարկել մեր ցավոտ տեղը, որովհետև չգիտես ինչի իմպորտն ասում է, որ մենք կոնֆլիկտ ենք ունենալու դպրոցի ուսումնական հաստատության երկու ղեկավարների միջև։ Սա ինձ հուզում է ինչի համար։ Նախ անհավասար պայմանների համար, Տիգին Անդրասյան, ուրեմն գործադիր տնօրենին, մենք գործադիր տնօրեններից մեկից պահանջում ենք հավաստագիր, պահանջում ենք 7 տարվա փորձ և հետ կնքում ենք 5 տարվա պայմանագիր։ Իսկ մյուսից ոչինչ չենք ուզում, տալիս ենք մեծ լայն հնարավորությունների սպեկտր, կազմում ենք անորոշ ժամկետով պայմանագիր և ասում ենք ուզում ես դպրոցում նստի, ուզում ես մի նստի, ինձ թվում է ցանկացած ամեն ինչ հաշտ կլինի, երբ ամեն ինչ լավ է, բայց հենց սկսվի որակի ստուգում պատասխանատվություն, այստեղ կսկսվի հենց կոնֆլիկտը, եթե
նյութատեխնիկական բազաս լավ լիներ, եթե լաբորատորիաներ լինեին, եթե սա լիներ, եթե նա լիներ ու կսկսենք մեղադրել մեկս մյուսիս։ Իմ կարծիքով հիմա դպրոցում հաշվապանները, համարյա բոլոր դպրոցներում հաշվապանները գնումներ են անում։ Եթե նայենք վարչատնտեսական ղեկավարի պաշտոնային բարդականությունները, մեծ մասամբ համակցված տնտեսվար և հաշվապահ։ Ես ձեր ելույթից նաև հասկացա, որ մեծ դպրոցներում Տիգին Անդրասյան կարող են նաև վարչատնտեսական ղեկավար լինել իրավաբանական անձինք, եթե չեմ սխալվում, մի պահտա լսեցի։ Մեծ դպրոցների համար կարող են հիմնվել իրավաբանական անձինք, հիմնադրել հենց այդ նպատակով, բայց ինչպես ենք պատկերացնում, դա փոքր դպրոցներ համար ինչպես պատկերացնում, չէ որ երբ ֆինանսավորումը սկսում ենք հաշվարկել, պապանման ծախսերի 70%-ից ավելին մենք տալիս ենք աշխատավարձի, ու աստված գիտի տագը իսկական պապանման ծախսերի համար ինչքան գումար է մնում։ Եվ սրա այս պատճառով գտնում եմ, որ երկու ղեկավարների առաջ դրված պարտականությունները և պատասխանատվությունները հավասարաչափ չեն պաշխված։ Իսկ ինչպես եք տեսնում, երբ երկու գործադիր մարմիններն էլ պիտի կադրերի ընտրություն կատարեն, մենք քանի հրամանագրկով ենք աշխատելու։ Յուրաքանչյուր ունենալու է իր հրամանագիրկը, թե մի հրամանագրկով, և ով պիտի գրի այդ հրամանները։ Բոլոր մարզային ենթակայության դպրոցները, ես շփվում եմ ոչ միայն մեր մարզի մարզային ենթակայության դպրոցների հետ, շփվում եմ ամբողջ Հայաստանի մարզային դպրոցների հետ, բոլորը ունեն գույքի խնդիր, լաբորատորիաների խնդիր, բոլորը ունեն անթիվ անհամար խնդիրներ, ճիշտ է, զարգացման ծրագրը դուք ասում էիք, որ կառուցման, ճարտարապետական կամ տնտեսվարի զարգացման ծրագրեր են, շատ լավ, թող իմի տնորենը դառնա ուսումնական մասի պատասխանատուն, կրթության մասի պատասխանատուն, շատ լավ կլինի, նույնիսկ դասացուցակ կազմի, ինչքան տեսակործառույթների մեջ, բա ուսումնական մասի փող տնորենն ինչ անի, ովքեր ոչ մի վերապատրաստում մարզերում էլ եմ կրկնում, որովհետև պարոն Թորոսյան հենց մոտ լինում են վերապատրաստումներ, բայց կարծում եմ մեծ մասամբ մասնակցում են հենց քաղաքային դպրոցի փոխտնօրենները, մեծ մասամբ, և չեն կարողանում վերապատրաստումների գնալ մարզային գյուղական դպրոցի ուսումնական մասի պատասխանատուները։ Վերջին անգամ մեթոդական ցուցումները գնահատման մասին մենք ստացել ենք 2017 թվականին, կամ մեկը, որ ավելի ուշ է ստացել, չեմ կարծում, ինչով պիտի առաջնորդվենք, ճիշտ է, խոսում ենք ազատությունների մասին, բայց երբ երկընտրանքի առաջ ես կանգնում, փորձում ես զանգել, համագործակցության մասին էլ խոսվեց, հարևան դպրոցին, ծանոթ դպրոցին, արդյոք միշտ ճիշտ ինֆորմացիա ենք ստանում ճիշտ գործելու համար։ Այստեղ նույնպես խնդիր եմ տեսնում, շատ լավ բաներ երկարօրյա ուսուցումը, բայց չգիտես ինչի երկարօրյա ուսուցում չկարողացանք կազմակերպել, նորից ֆինանսական խնդիրների պատճառով, հիանալի բաներ երկարօրյա ուսուցումը, չէ՞ որ դպրոցի երեխաների մեծ մասին ոչ դասսովորեցնող կա, ոչ զբաղեցնող կա, ոչ, շատ լավ կլինի, որ երկարօրյա ուսուցումը կազմակերպվի, բայց ոչ, ոնց և ինչպես այս գործիքները պիտի քննարկել, անպայման պիտի քննարկել, երևի ժամանակս անցա, նորից հարցերս կիսատ մնաց, մի հարցել ուղղակի առաջադրեմ, տեսեք, դպրոցում, մեր դպրոցներում նախակրթարաններ են գործում, չկա նախակրթարանում գործող դաստիարակի պաշտոնի անձնագիր, ի վերջո նրանք հանդիսանում են մեթոդ միավորման, մանկավարժական խորհրդի անդամ չեն հանդիսանում, այս հարցի պատասխանը մենք երբևէ չենք կարողանում ստանալ, հարցեր կան, որի համար ճշգրիտ հարտակ պիտի ստեղծվի, որ յուրաքանչյուրս մեր տրված հարցի պատասխանը ստանանք ճշգրիտ և ոչ զանգերի միջոցով, և կարողանանք նաև կատարել ճշգրիտ, որ պատասխանի ժամանակ էլ հիմնավորենք մեր արածը կամ չարածը։ Շնորհակալ եմ։ Ձեզ նույնպես շնորհակալություն, Տիգրան Գալստյան, համեցեք։ Շնորհակալություն, ես Տիգրան Գալստյանն եմ, Երևանի ավականու, իմ քայլը խմբակցությունից։ Հարգելի գործընկերներ, ես իմ ելույթ ուզում եմ սկսեմ մի հատ պատմական ակնարկով,
Երբ 1870-ական թվականներին ֆրանս-պրուսական պատերազմում հաղթեց Գերմանիան, և իրենց կանցլերը հանճարեղ Բիսմարկը մի հայտարարություն արեց և ամբողջ ժողովուրդը գովում էին զինվորական ղեկավարությանը, նա հայտարարեց, որ հաղթեց ոչ թե մարշալները, այլ հաղթեց դպրոցական ուսուցիչը։ Ինչի՞ եմ ես հաշեշտում, որովհետև դպրոցը շատ կարևոր է և հատկապես դպրոցական ուսուցչի կարգավիճակը։ Ես ինքս սովորել եմ խորհրդային դպրոցում և ավարտել եմ խորհրդային դպրոցը։ Խորհրդային դպրոցը այսօր շատ մոդա է դարձել, քննադատել և տարբեր կարծիքներ արտահայտել։ Ես ավարտելով խորհրդային դպրոցը առանց որևէ մասնավոր պարապմունքի, մասնավոր պարապմունքների ընդունվել եմ բու և իմ նման հազարավոր մարդիկ։ Ինչն էր խորհրդային դպրոցի առավելությունը, որը իրականում նա գերմանական դպրոցն էր, բայց խորհրդայնացված։ Խորհրդային դպրոցի մոդելը, կառավարման մոդելը շատ պարզ ու պրակտիկ էր։ Այս անցած 30 տարիների ընթացքում դպրոցի վրա տարբեր փորձեր են կատարվել, որը ես համարում եմ ոչ ճիշտ և շատ դեպքերում վնասակար։ Կառավարման մոդելը պետք է լինի շատ պարզ և հասարակ։ Մենք այսօր մանկավարժին ուսուցչին չենք տալիս բավարար աշխատավարձ։ Ես ինքս մանկավարժ եմ եղել և աշխատել եմ դպրոցում 56,000 դրամ աշխատավարձով, 28,000 դրամ աշխատավարձով, բայց միայն էնտուզիազմով, սիրելով մանկավարժի աշխատանքը, չի կարելի դպրոցը բարձրացնել և տալ մասնագիտական այսօրվա խնդիրներին համահունչ կրթություն։ Այս նոր նախագիծը, այս օրենքի փոփոխությունները դրական կողմեր իհարկե ունեն, բայց ես այնուամենայնիվ գտնում եմ, որ ֆինանսատնտեսական ղեկավարման այս նոր մոդելը ինքը բավարար չի, նա չի գործել, նա պրակտիկ չի, ըստիս իմ դա իմ հայկական կարծիքն է, և առաջացնելու է բավական կոնֆլիկտներ և խնդիրներ։ Ես դարձյալ գնում եմ, որ պետք է պարզապես տնտեսվարներին փոխել հաստիքը, դարձնել ֆինանսատնտեսական տնորեն, պրոֆեսիոնալ կադրեր, դնել և ազատություն։ Տնորեն դպրոցը դա պետք է կառավարման իր մոդելում բուրգի նման լինի, տնորենը պետք է ղեկավարի և տնորենին պատասխանատվություն պահանջել, և կառավարման խորհուրդը և իր հետ պետական այլ մարմինները, վերադաս մարմինները։ Ես այնուամենայնիվ նաև շատ դպրոցի տնորենների և կոլեկցիաների հետ շփվելուց ես հասկացել եմ, որ դպրոցներում կան նաև հրատապ ֆինանսական խնդիրներ։ Մենք այդ խնդիրները լուծման համար ես գտնում եմ, որ պետք է պրակտիկ մի քանի որոշումներ կայացնել, ստեղծել արտաբյուջետային ֆոնդեր և այդ ֆոնդերը տրամադրել, ասենք, ֆինանսական գծով փող տնորենի, որը տնորենի հրատապ ծախսերի համար։ Ես շատերից եմ լսել դժգոհությունները բողոքները տնորենների, որոնք բողոքում են, որ հրատապ խնդիրները իրենք իրենց անձնական միջոցներով են անում։ Խնդիրները շատ են, բայց ես կարծում եմ, որ բուն կրթական խնդիրները թողած մենք այս փոփոխություններով մենք ավելի շուտ միայն կառավարման ինչ-որ մոդելներ ենք փորձում, նոր մոդելներ ստեղծել։ Ես կարծում եմ, որ ճիշտ ճանապարհով մենք չենք գնում։ Կրթությունը իրենից ներկայացնում է, ասենք, առաջերթին դա դպրոցը իր կրթական համակարգում ուսուցիչն է։ Մենք պետք է առաջերթին հիմքը դնենք ուսուցչի մասնագիտական ունակությունների վրա, իր անընդհատ, որ նա լճացում չլինի, իրենք անընդհատ պետք է վերապատրաստվեն, և դրանից բացի, և պետք է տալ բարձ աշխատավարձ, մանկավարժը պետք է ստանա պատգամավորի աշխատավարձին մոտ աշխատավարձ։ Ամենակ դա որպես մենք արդյունք ունենք, որպես մենք կարողանանք պահանջենք, պետք է տանք նոր պահանջենք, միայն պահանջելով և ստեղծելով վարչատեսական ինչ-որ լծակներ, բարդացնելով առանց այն էլ բարդացված մեր դպրոցի կառավարում, մենք հաջողություն չենք ունենալու։ Նորից եմ կրկնում, այսօր մեր ցավալի է, մեր փաստը, որ այսօր մեր դպրոցներ ավարտած երեխաները բու ընդունվելու համար գրեթե ես չեմ լսել ոչ մի դեպք, որ իրենք մասնավոր պարապմունքների չունենան, իսկ դա մեր դպրոցների այսօր կրթական համակարգի ձախողման հետևանք է։ Շնորհակալություն, շատ կար ասելու, բայց ժամանակը սուղ է և վերջ։ Շնորհակալ եմ, պարոն Գալստյան, հուսով եմ ավականիում որոշումները ընդունելուց հետ այսպես չեք ընդունում, համենայն պես 30 րոպե և ավել խոսվեց հատկապես, թե ինչ ծրագրեր կան, և եթե չեմ սխալում, դուք ես ներկա նստած էիք,
չհասկացա, ինչի չեք նկատել են ձեր կողմից այդ թվում մատնանշած խնդիրները, որոնց մասին ոչ միայն խոսեց, այլ ըստ էության բանախոսը հենց առաջնային մակարդակում դա կարևորեց։ Հաջորդը Ռայա Գալստյան։ Այստեղա։ Համեցեք։ Նախապատրաստվի Սուսաննա Թադևոսյան։ Ուղջում եմ բոլորին, կրթության տեղչական նարնի ղեկավարի տեղակալ Ռայիսա Գալստյան։ Անկից ասաց, ես ելույթի համար չէի նախապատրաստվել, քանի որ քիչ առաջ հարց հնչեց տեղչական նարնի գործառույթների մասին, այս դպրոցի ղեկավարման նոր համակարգի հետ կապված, վարչատան տեսական մասի համակարգողի և տնօրենի գործառույթների նկատմամբ վերահսկողության մասի հետ կապված, ուզում եմ պարզապես հնչեցնել, որ կրթության տեղչական մարմինը վերահսկողություն իրականացնելու է միայն ելնելով իր կանոնադրական լիազորություններից, միայն կրթության բովանդակության, կրթության որակի, զարգացման ծրագրի, ընդհանրապես ուսումնասիրական մասով կազմակերպական գործառույթների նկատմամբ, այսինքն միայն տնօրենի նկատմամբ, իսկ վարչատնտեսական մասի համակարգողի գործառույթների նկատմամբ վերահսկողություն չի իրականացնելու, էլի ելնելով իր կանոնադրական լիազորություններից։ Իսկ քանի որ վերահսկողությունը իրականացվում է միայն օրենքով սահմանված կարգով, միգուցե մենք ինչ-որ դրույթ նախատեսենք վարչատնտեսականի մասի, հա, վերահսկողության մասով։ Եվ քանի որ արդեն հասել եմ ամբյոնի մոտ, իհարկե տեղչական մարմինը ունի առաջարկություններ և դիտարկումներ այս նախագծի, պես նաև բոլոր նախագծերի վերաբերյալ, մենք դա առանձին կներկայացնենք, բայց երկու դրույթ անկեղ ասած ինձ համար պարզ հասկանալի չէր, հիմա հնչեցնեմ և կխնդրեմ պատասխանը հետո, ինչպես կգտնեք։ Հիմա տեսեք, նախագծի 17-րդ հոդվածում, որն անդրադարձել է կրթության պետական կառավարման լիազորված մարմնի լիազորություններին, այնտեղ 6-1 կետը շարադրված է այսպես, Հայաստանի Հանրապետության կառավարության սահմանած կարգով նախարարություն, այսինքն, նշանակում է ուսումնական հաստատության տնօրենին և վարչատնտեսական մասի համակարգողին հիմնադրի անունից կնքելով աշխատանքային պայմանագիր 5 տարի ժամկետով։ Անկեղծ ասած, ստացվում է, որ բոլոր տնօրենների հետ պայմանագիր պիտի կնքի կրթության պետական կառավարման լիազորված մարմինը։ Ես կարծում եմ, այստեղ պիտի տարանջատվի և նախարարության մասով լինի իր լիազորության տակ գտնվող հաստատությունների հետ պիտի կնքի և նաև դրույթ մտցվի այդ նույն իմ ասած կետում, ՀՀ օրենսդրությամբ սահմանված դեպքերում և կարգով վաղաժամկետ դադարեցնի տնօրենի լիազորությունները։ Սա այս մասով, քանի որ 31-րդ հոդվածում օրենքի, ոչ թե նախագծի, 31-ում տարածքային մարմինների և Երևանի քաղաքապետի լիազորություններով տրված է արդեն, որ իրենք կնքում են պայմանագիրը, նշանակում է նախարարը պայմանագիրը կնքում է տվյալ լիազորված մարմնի ղեկավարը։ Ինչպես? 17-ի մասին է խոսքը։ Սա է ուզում ասել, ենտեղ իհարկե առանձին դրույթներ կան, չեմ ուզում չարաշահել ժամանակը, դրանք առանձին մենք լրացիչ կներկացնենք, շնորհակալություն։ Շնորհակալություն, Սուսաննա Թադևոսյան, համեցեք։ Հաջորդը Միրզոյան պատրաստ։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, նախ թույլ տվեք շնորհակալություն հայտնել Տիկին փոխնախարարին օրենքի նախագիծը այդքան հանգամանալից ներկայացնելու համար, իսկապես օրենքի այդ նախագիծը ինչպես իր նախորդ փոփոխությունները, որ ունեցել է հանրակրթության մասին, ընդհանրապես կրթության ոլորտի օրենսդրությունը, կարծես էվոլյուցիոն գործընթացների արդյունքներ են եղել, ինքս լինելով հույսի կամ հասարակական կազմակերպության նախագահ, կազմակերպություն, որ Հայաստանում նախաձեռնել է ներառական կրթության փորձը և դեռևս 99 թվականից և եղել է սերտ համագործակցել այս ամենը սերտ համագործակցելով կրթության և գիտության նախարարության և ոլորտի մեր բոլոր ուսումնական հաստատությունների ու գործընկերների հետ համատեղ արվել են շատ ծխալներ, արվածից քաղվել են դասեր, մշակվել է օրենսդրություն, այն է
պրոցեսը ցույց է տվել, որ զարգացումը բերում է նոր մարտահրավերներ եւ կարիքանոթ փոփոխությունների։ Եւ այս ամեն օվոլյուցիոն գործընթացը արդարացված չի լինի, եւ չեր լինի, եթե կենտրոնում չլիներ երեխայի իրավունքը։ Եվ հենց երեխայի իրավունքի տեսանկյունից ես կարծում եմ բավականին լուրջ առաջընթաց արված է օրենքում երեխայի կրթության իրավունքի տեսանկյունից եւս, եւ այս իրավունքային մոտեցումը հնարավորություն է տալիս այս ավելի ներառական եւ ավելի որակյալ դարձնել մեր կրթությունը, հանրակրթությունը Հայաստանի Հանրապետությունում, համահունչ նաեւ ՄԱԿ-ի կայուն զարգացման նպատակների, որտեղ կրթության ներառականություն, ինչպես նաեւ ժայթ տիկին փոխնախարարը, այլոց պետք է դիտարկվի կոնկրետ մեկ խմբի երեխաների համար, այլ դա խոսքը վերաբերում է այն կրթությանը, որը ստեղծում է բոլորի համար հավասար հնարավորություններ, հասանելիություն եւ մատչելիություն հասնելու իր ներուժի առավելագույն ներուժին համապատասխան երկրթության արդյունքներին, եւ այդ կրթությունը կոմպետենցիաների վրա հիմնված կրթությունն է, որ իրենով արդեն այդ ներառական միջավայրի ստեղծելու միտված գաղափար է։ Այնուամենայնիվ, դիտարկելով նաեւ որոշակի սկզբունքների տեսանկյունից, ես կուզենայի նշել, որ դեռևս նորից երեխայի իրավունքների տեսանկյունից օրենքում որոշակի դրույթներում դեռևս առկա են մտահոգություններ եւ լրամշակման աշխատելու այս դրույթների վրա։ Ես կարծում եմ, որ մեր կրթությունը պրոբլեմները պետք է փնտրի համակարգի եւ ինստիտուցիոնալ բոլոր բաղադրիչների մեջ, բայց երբեք երեխայի, որտեղ յուրաքանչյուր երեխա անհատականություն է իր ներուժով եւ ունի իրավունք իր առավելագույն ներուժին համապատասխան հասնելու իր կրթության առավելագույն արդյունքին։ Եթե դա այդպես չէ, ես կուզենայի, որ այլևս օրենքան չկապել երեխայի ունեցած որևէ խնդրի հետ, այլ փորձել խնդիրները տեսնել միջավայրում եւ համակարգում, եւ այդ խնդիրների շտկման ճանապարհով մենք հասնենք իսկապես ներառական եւ հավասարապես որակյալ կրթություն բոլոր երեխաների համար, իսկ այնուհետեւ կրթության բոլոր մակարդակներում։ Տիկին Անդրեասյան, կրկին անգամ շնորհակալություն նախաձեռնության համար, եղել ենք կանգ ձեր գործընկերը եւ դեպի կրթություն բոլորի համար։ Շնորհակալություն։ Ձեզ նույնպես շնորհակալություն, Հայկ Միրզյան, համեցեք։ Հաջորդը Մաթևոսյան, Սպարտակ։ Արգելի նախագահ, արգելի փոխնախարար, Տիկին Անդրեասյան, տնօրեններ, շնորհակալ եմ նման հնարավորություն ձեռնելու համար։ Ես ինքս ներկայացնում եմ նույնպես Երևանի ավականին, Երևանի ավականու մշակույթի կրթության և սոցիալական հարցերի հանձնաժողովի նախագահն եմ։ Ուզում եմ արձանագրենք մի քանի կարևոր փաստ։ Մանրամասը վերլուծելով օրենսդրական նոր փոփոխությունները, կարող ենք փաստել, որ սա կարելի ասել հափոխական քայլ է դեպի ավելի բարձրակարգ ուսումնական պրոցես կազմակերպելու համար, և շեշտը դրված է հիմնականում կազմակերպման վրա, որը, որ կարծում եմ, ամենաերանգն է ցանկացած ուրեմն գործառույթում, կլինի կրթական, առողջապահական, թե մեկ այլ ոլորտի։ Ինչու՞, որովհետև ենվում է մասնագիտական որակների վրա, այսինքն առանձնացվում է ուսումնական մասը վարչատնտեսական մասից։ Այս իմաստով ես կարծում եմ, որ մենք ունենանք բավականին հաջողված մոդելներ, կունենանք լավ դպրոցներ իրենց կրթական որակով, շատ ավելի բարձր, քան ունենք այսօր, և ինչը նաև մեր նպատակն է։ Իհարկե կան որոշակի հարցեր, որոնցից մի քանիսը նաև այստեղ շեշտվեցին, մասնավորապես վարչատնտեսական ղեկավարի և ուսումնական մասով տնօրենի աշխատանքային հարաբերությունների կարգավորումներն են, մասնավորապես մենեջմենտի մեջ էական է մենեջմենտի ճկունությունը, այսինքն եթե ընթացքում ուսումնամեթոդական ինչ-ինչ պրոցեսներից կախած կարիք լինի ծախսեր իրականացնել, այս պարագայում կարծես թե վարչատնտեսական ղեկավարն է այս հարցերը լուծում, միջդեռ ուսումնական գծով տնօրենը լավ կլիներ, որ ուրեմն առաջարկեր, ամեն դեպքում այս փոփոխությունները նույնպես կարծում եմ հաշվի կառնեն, այս առաջարկները հաշվի կառնվեն, նույնը վերաբերում է վաստիկացուցակներին և տարիֆիկացիոն ծախսերի ուրեմն
վերջնական հաստատման այդ գործընթացին։ Ամեն դեպքում մենք առաջարկներ տվել ենք եւ այդ առաջարկները ընդունվել են, մնացածը կարծում եմ ենթակարգերով արդեն կկարգավորվեն։ Ամփոփելով կարող եմ ասել, որ մենք դրական ենք գնահատում այս փոփոխությունները եւ այն առաջարկների փաթեթը, որ ստացել ենք տնօրենների կողմից, ինչպես նաեւ Երևան քաղաքի քաղաքապետարանի գործության վարչության կողմից, մենք կփոխանցենք ուրեմն ձեզ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ ենք, պան Միրզոյան։ Մաթևոսյան, Սպարտակ։ Հաջորդը Վահե Գրիգորյան։ Ես ներկայացնում եմ կրթության գիտության աշխատողների հասարակական կազմակերպության ժողային հանրապետական ժողային միության նախագահության անդամ որպես։ Ուրեմն շատ եմ շփվել դպրոցների հետ, կոլեկտիվների հետ, առանձին ուսուցիչների հետ, լսել եմ նրանց բողոքները, նրանց խնդրանքները և միշտ ասել եմ, միությունը ոչ միայն սոցիալական և իրավական խնդիրներ պետք է լուծի, այլ պետք է նաև որակյալ կրթության հարցերը լուծի։ Կապակցված, փոխկապակցված դպրոցի տնօրենության և մանկավարժական կոլեկտիվի հետ։ Եվ սեղնայում եմ մեր լավագույն դպրոցների տնօրեններին, պարոն Նավասարդյանն է նստած, 135 դպրոցի տնօրեն Ներսիսյանը, 150 դպրոցի տնօրեն Խաչատրյանը, 160 դպրոցի տնօրեն Կուշկյանը, 127 դպրոցի տնօրեն Ներսոնը, ասելսս նաե, որ շատվել է բոլոր դպրոցների հետ, և բոլոր միաձայն ուսուցիչները խտերում են հասնաժողովից, որ դրույքաչափը իջացնել մինչև 18 ժամ։ Եթե հնարավոր է, շատ դա, եթե ոչ այս տարվա, գոնե գալիք տարիների հարց լինի։ Երկրորդը քնդրեի կրթության գիտության ես հաստաժողովը, որ կազմավորվել է ազգային ժողովում, նրա անդամները հաճախակի իզնման լինեին դպրոցներում, շփվեին տնօրենների, կոլեկտիվների, ուսուցիչների հետ։ Թեկուզ դասալսումներ կազմակերպեին, խոսեին, զրուցեին մանկավար ուսուցիչների հետ, և դա ահագին նրանց կտար այս չափոչների քննարկման հարցում ճիշտ լուծումներ տալու համար։ Ես ուզում եմ մի հարց էլ բարձրացնել, որ դպրոցներում պետք է նաև ֆիզիկական կուլտուրայի հարցը դրվածքը բարձրացնել, որովհետև հաճախակի ինձ կանչում են Վազգեն Սարգսյան համալսարանի, ռազմական համալսարանի ուսանողների համար, կուրսանների համար դասախոսություն կարդալու, որպես պատերազմի մասնակից, այստեղ է նաև ելույթ ունեցավ իմ մարտական ընկեր Ֆելիքս Պողոսյան, և ես այնտեղ կուրսաններին առաջարկում եմ գիտելիք, ֆիզիկական պատրաստվածություն և արիական ոգի։ Սա մեր երիտասարդ սերնդի հիմնական կրթության չափորիշը պետք է լինի։ Որովհետև լավագույն գիտելիք ունեցող անձը, եթե չունի ֆիզիկապես պատրաստված առողջություն, նա ընդհանրապես կյանքում շատ բան անել չկարող։ Եվ եթե անձը ունենա լավ գիտելիքներ, ունենա ֆիզիկական պատրաստվածություն, բայց նրա մոտ նպատակ և ոգի չլինի։ Ես կոչ եմ անում բոլոր դպրոցի աշխատողներին, ուսուցիչներին, տնօրեններին արիական ոգին մտցնել մեր աշակերտների հոգու մեջ, որովհետև առողջ մարմինը, առողջ մարմնում առողջ հոգին քիչ է, պետք է լինի նաև առողջ միտքը, այդ չափորիշը պետք է լինի առողջ մարմինը, առողջ մարմնում առողջ ոգին
եւ առողջ միտքը։ Թե չէ, մենք տեսնում ենք մեր հասարակության մեջ ինչքան վատ մտքեր կան։ Վատ մտքեր, այնպիսի մտքեր, որ առատավորում են մեր ժողովրդի վարկը։ Մեկ էլ ես կարաջարկեի, որ աստաժողովը հաճախակի կազմակերպեր լավագույն դպրոցների փորձի փոխանակում։ Օրինակ, ես հիշում եմ, ես պարոն Թորոսյանի հետ, ստեղ չէ, պարոն Թորոսյան, կազմակերպել են փորձի փոխանակում Մարտունի շրջանի Եղարքունի գյուղի ավագ դպրոցների հետ։ Եվ ինչպիսի գիտելիքներ ստացան եւ այնտեղի դպրոցի երեխաները եւ Արյունեսմի դպրոցի տնօրենի երեխաները։ Այս մտքերից բացի իմ հիմնական խորհուրդն է նաև դպրոցների, գիտեք, կրթության, մատաղ սերնդի կրթությանը մի տարվա, երկու տարվա ծրագրերը բավական չեն, դրանք տարիների ծրագրեր պետք է մշակվեն, տարիներ, ինչպես են չինական ասացվածն է ասում, արդեն լրացավ, եթե ուզում եք սերոներ կրթեք, կազմեք 100 տարվա ծրագիր, շնորհակալ։ Մենք ենք շնորհակալ, Վահե Գրիգորյան ես տարը, համեցեք, թե դուք չեք։ Նախ թույլ տվեք շնորհակալություն հայտնել թեմայի վերաբերյալ խորհրդարանական լսազմակերպելու կապակցությամբ, թեև առաջին մասնագիտությամբ իրավաբան եմ, բայց եւ աշխատում եմ որպես ուսուցիչ եւ հպատանում եմ իմ երկրորդ աշխատանքով հավասարապես որքան որ առաջին մասնագիտությամբ եւ աշխատանքով։ Ինձ համար ցավոք սրտի տարօրինակ միտում եմ նկատում, որ բուն օրենքի հետ կապված քննարկումներում ավելի շատ ուշադրություն է դարձվում բացառապես տեխնիկական բաղադրիչների վրա, բաց թողնելով հանգամանքը, որ ուսուցչի առաջնային առաքելությունը դա մարդուն տվյալ դեպքում աշակերտին կրթելը, դասի իրակելը եւ կոնկրետ գաղափարներ նրա մեջ փոխաբերական իմաստով ասած ներարկելն է։ Հայաստանի Հանրապետության բնակչության դեպքում, որը վստահ եմ, որ գիտեք, աշխարհի ամենամոնոէթնիկ պետություններից մեկն է, իր ազգային բաղադրիչով, որի մեծամասնությունը, գերակշիռ մեծամասնությունը կազմում է հայ ազգը, հայ էթնոսը, իրական էթնոսը, չեմ համարում եւ կեղծ եմ համարում հայ էթնոսը երևակայական համարելու վերաբերյալ նախկինում տարբեր պաշտոնյաների արած միտումները, բայց ինչևէ, ուսուցչի աշխատանքի առաքելությանը, ավելի ճիշտ կլինի ասել, առաքելությանը անդրադառնալիս պետք է հասկանալ, թե մեկ ինչ կրթություն ենք տալիս գալիք սերունդերին։ Շատերն են խոսում, որ Հայաստանում չկա կրթական որակ, ես հիմա կասեմ, որ ցավոք սրտի ես չտեսա անդրադարձ գաղափարական տեսանկյունից կրթության, քանի որ եթե կրթություն պատկերացնում ենք զուտ աշակերտների, ովքեր պետք է անգիանեն առանց հասկանալ ինչ են նրանք սովորում կամ ինչ են վերարտադրում, ապա դա կրթություն համարվել չի կարող։ Իսկ առարկաների նկատմամբ պետք է լինի այնպիսի մոտեցում, որ աշակերտները նայելով իրենց ուսուցիչներին, հիանալով նրանց մարդկային, մասնագիտական եւ արժեհամակարգով, իրենք ավելի շատ իրենց ժամանակը հատկացնեն ուսմանը, քան 21-րդ դարում պայմանավորված տեխնոլոգիական թռիչքով, շատ աշակերտների համար ցավոք սրտի այլևս գրքերը չեն դարձել հետաքրքրություն, եւ դրան էլ նպաստում են ուսուցիչները իրենց որոշակի պահելաձևով, վարքագծով եւ գաղափարախոսությամբ։ Ինչ վերաբերվում է կրթական համակարգին, փոխնախարարը նշեց, որ արդեն ատեստավորման շրջանակներում ուսուցիչները նաև պետք է պատասխանեն որոշ հարցերի, որոնք փոխկապակցված են իրավական համակարգի, օրինակ սահմանադրությանը։ Շատ լավ է, որ այդ թեմայից խոս գնաց։ Օրինակ սահմանադրության 5-րդ հոդվածի 3-րդ մասի համաձայն միջազգային պայմանագրերի եւ օրենքների միջև հակասության դեպքում նախապատվություն տրվում է միջազգային պայմանագրերին։ Խնդրեմ երկու օրինակ, երկու միջազգային պայմանագիր, որոնք ուղղակիորեն փոխկապակցված են կրթական համակարգի հետ եւ իմ կարծիքով կտրուկ այլասերում են կրթական համակարգի ողջեյությունը։ Դա արդեն իսկ վավերացված Լանզարոտեի կոնվենցիան է, որի տվյալ ձևակերպումները ներկայիս պայմաններում խիստ վիճահարույց են ինձ համար կոնկրետ, յուրաքանչյուր ունի կարծիքի արտահայտման ազատություն, բայց իմ կարծիքով դրանք խիստ վիճահարույց են եւ անընդունելի։ Մյուսը առավել քան վտանգավոր Ստամբուլյան կոնվենցիան է, որը կրթական համակը վերջնականապես ոչնչացնելու մարդկային հայ հասարակարգի գաղափարական տեսանկյունից։ Ես շատ կուզեի իմ կոլեգաներից լսել կարծիք,
տվյալ միջազգային կոնվենցիաների վերաբերյալ, և ինչպես են նրանք պատկերացնում կրթական պրոցեսի կազմակերպումը նման միջազգային պայմանագիր հանդիսացող կոնվենցիաների լույսի ներքո։ Ես դա չեմ պատկերացնում, որովհետև իմ կարծիքով, եթե մենք գնում ենք ընդհանուր գլոբալ ուսման համակարգին, մենք մեզ նման ճոխություն թույլ տալ չենք կարող, որովհետև Հայաստանի Հանրապետության բնակչությունը և մեր հարևանների դիրքորոշումը մեր նկատմամբ, առնվազն երկու հարևանի թշնամական դիրքորոշումը մեզ ստիպում է պահպանել և իրականացնել բացառապես ազգային քաղաքականություն, այո, ժամանակակից, բայց չկորցնելով ազգային դիմագիծը։ Մինչդեռ տվյալ երկու կոնվենցիաների իրագործումը բերելու է կրթական համակարգի և ոչ հայեցի սերունդի դաստիարակման։ Կարծում եմ, որ այստեղ ներկա գտնվող ուսուցիչների շատ շատերը իրենց պարտքը պետք է համարեն անկախ չափորոշիչներից, անկամ պետական հարկադրանքից, որով որոշ դեպքերում օրինական է, իրենց պարտավորությունը պետք է համարեն հայ մարդ մեծացնելը։ Այո, հայ մարդը միշտ եղել է հիացմունքի առարկա ամբողջ աշխարհում, մենք ինքներս ենք սիրում հպարտանալ, որ տեսեք, այս մարդը հայ է, տեսեք, այս մյուս գիտնականը հայ է, և մենք պետք է շարունակենք կրթել հայեր, անկախ նրանից, թե ինչպիսի չափորոշիչներ կպարտադրվեն և ինչպիսին պետք է լինի պետական քաղաքականությունը, որովհետև եթե մենք ուզում ենք, որ աշխարհի վրա թեկուզ այս մի փոքր կետով մնա ինչ-որ մի տեղ, որոնք կոչում ենք հայրենիք և Հայաստան, ապա կրթությունը պետք է լինի հայկական և մեծանան հայեր, այլ ոչ թե անհասկանալի ծագմամբ և միայն անձնագրի մեջ արձանագրված հայ անվանումով տարօրինակ արարածներ։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալ ենք նաև ձեզ, ես խնդրեմ որևէ մեկին չվիրավորել։ Հաջորդը մեզ մոտ, եթե մեր դպրոցում ավարտում են և ձեր նշած արարածներ են, այդ նախ և առաջ կարծում եմ դպրոցի մանկավարժական և ամբողջ կոլեկտիվի խնդիրն է։ Լիլիա Արեյան, հա, և ի դեպ, լավ, ինչ է, դուք Գևոր Պետրոսյանի օգնականն եք, հիմա փորձագետեք, թե ոք։ Շատ տապա, շատ տապա։ Շնորհակալություն։ Վերջի տարիներին ռազմաթիվ փոփոխություններ են, նախագծերի վերաբերյալ փոփոխություններ են ներկայացվում, սակայն այդ փոփոխությունները չեն անդրադառնում դպրոցում այս պահին առկա խնդիրներին, չեն կարգավորում այդ խնդիրները։ Փոփոխություններում նախագծերը, երբ որ մշակվում են, կարծում եմ պետք է վերացնել այդ խնդիրները, այնուհետև նոր նախագծեր մշակել։ Իսկ որոնք են այդ խնդիրները, բոլորս շատ լավ տեղյակ ենք։ Խնդիրները դասարանների ծանրաբեռնվածությունն են, խնդիրները բազմիցս մենք խոսում ենք ուսուցիչների աշխատավարձների բարձրացման մասին, ուղղակի խոսում ենք և այսպես անցնում գնում է ամեն ինչ։ Մենք այս պահին խնդիր ունենք, քանի որ մանկավարժը չի ցանկանում մտնել դպրոց։ Մենք մրցույթ ենք հայտարարում թափուրտեղի և խնդիր ունենք լավագույն մասնագետների։ Լավագույն մասնագետը չի ցանկանում մտնել դպրոց։ Ինչպես ներկայացրեցիք, հարգելի Տիկին Անդրեասյան, ուզում եմ ասել, որ դուք շատ լավ ներկայացրեցիք դպրոցում առկա խնդիրները, այն ցածր ցուցանիշները, որոնք ուսումնասիրությունների արդյունքում ներկայացված են, նաև ձեզ շատ լավ հայտնի է, որ այո, դպրոցը ունի մանկավարժի կարիք այս պահին։ Եվ չեք կարծում արդյոք, որ պետք է ցուցանիշները բարելավելու համար թերբեռնել դասարանները, չեք կարծում, որ նախքան այս փոփոխությունները պետք է չծանրաբեռնել ուսուցիչներին, քանի որ այս փոփոխությունները տանում են նրան, որ մենք ծանրաբեռնում ենք ուսուցիչների պարտականությունները, նրանք կատարում են լրացուցիչ աշխատանքներ, սակայն չեն վարձատրվում, նրանք մասնակցում են տարբեր հանձնաժողովներում, ընդգրկված են, սակայն օլիմպիական հանձնաժողովներում են ընդգրկված, լրացուցիչ աշխատանք են կատարում, սակայն չեն վարձատրվում։ Ներառական, դուք ներկայացրեցիք համընդհանուր ներառման մասին, փոփոխությունների մասին խոսեցիք, սակայն ինչու նաև ընդլայնվեցին, չէ, խնդիր ունեցող երեխաների շրջանակը, հետևաբար ծանրաբեռնում է ես այս ամենով ուսուցչի աշխատանքը։ Ինչու այն դասարաններում, որտեղ կան կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող աշակերտներ, այդ դասարանում դասավանդող ուսուցիչները չեն վճարվում ավել, քան մյուս ուսուցիչները, գոնե այդպես փորձենք շահագրգռել ուսուցչին։
ինչու չենք մշակում այնպիսի նախագծեր, որը կխրախուսի, որ ուսուցիչը մտնի դպրոց։ Կարծում եմ սրանք շատ կարևոր խնդիրներ են, որոնք չվերացնելու դեպքում մենք չենք կարող ուղղակի վերցնել ու կիրառել այս փոփոխությունները։ Մենք այս պահին ունենք, բոլոր դպրոցները ունեն այդ խնդիրը։ Մենք նաև ուզում ենք ասել, որ ուսուցիչները մշտապես բարձրաձայնում են այս հարցի մասին, չնայած նրանք օրնիբուն աշխատում են, հարմարվում են բոլոր ներկայացված, բոլոր առաջարկված փոփոխություններին, դասավանդում են, որպես մենթոր դպրոց ենք մենք հանդիսանում և դասավանդում ենք մարզերի դպրոցներում, նրանք շատ մեծ աշխատանք են կատարում, դասավանդում են այդ դպրոցներին, սիրով աշխատում են, քանի որ այնտեղ երեխաները ունեն, էլի ունեն ուսուցչի խնդիր, չունեն համապատասխան մասնագետներ, սակայն կատարելով, մշակելով շատ լուրջ պլաններ, ծրագրեր, ներկայացնելով, նրանք էլի չեն վարձատրվում համապատասխան։ Երբ որ մենք չլուծենք այս խնդիրները, կարծում եմ, հարգելի գործընկերներ, բոլորը համամիտեք, ինձ հետ մենք չենք կարող այս փոփոխությունները կիրառել դպրոցում։ Կարող եք որոշակի 10%, 20% մանկավարժներ, որոնք գնում են կամավոր ատեստավորման, սակայն ասեմ, որ կամավոր ատեստավորման դեռևս չկայացած այս համակարգը սխալ է կիրառել, որովհետև այս տարի լուրջ խնդիրներ ունեցան կամավոր ատեստավորման հետ կապված, և ուսուցչին ինչը պետք է շահագրգռի ուսուցչին, որպեսզի նա գնա մասնակցի կամավոր ատեստավորման։ Ուղղակի այնտեղ դժվարությունների միջով անցնել և հասնել նրան, որ նրան հավելավճար տրամադրեն, որ նրան 50%-ով աշխատավարձը բարձրացնել, դուք չեք կարծում, որ մինչև այդ կամավոր ատեստավորման մասնակցելը պետք է շահագրգռել ուսուցչին, որ նա դեռ մտնի դպրոց, նոր ցանկություն արտահայտի մասնակցել կամավոր ատեստավորման գործընթացին, որպեսզի նրա աշխատավարձը բարձրանա։ Շատ ու շատ համասարանը ավարտած, բավականին խելացի մանկավարժներ գալիս են դպրոց, լսելով աշխատավարձի մասին, նրանք գերադասում են աշխատել որևիցե մի խանութում, որպես հսկիչ, շատ եմ ցավում ես, որպես հսկիչ աշխատել, որպես վաճառող աշխատել, սակայն նրանք չեն համաձայնում մտնել դպրոց, որտեղ նրանք ունեն սոցիալական խնդիրներ այս պահին։ Շնորհակալ եմ շատ, եթե ժամանակը կարծեմ սպառվել է։ Կարող եմ անել ավելացնել։ Ուղղակի ցանկանայի նախքան այս փոփոխությունների մշակման գործընթաց իրականացնելը, հրավիրել գոնե ծանոթանալ դպրոցի խնդիրներին և հրավիրել տնորեններին գոնե որոշակի մի խումբ և ներկայացնեն այդ տնորենները դպրոցում առկա խնդիրները։ Շնորհակալություն։ Շնորհակալ ենք նաև ձեզ։ Խորհրդանի մասով կարող եմ ասել, որ հանդիպում եղել է, այդ թվում նաև համատեղ կրթության և գիտության նախարարության հետ, Տիկին Անդրեասյանի հետ, ու բնականաբար 1400 և ավել դպրոցներ ունենք, բոլորի հետ ֆիզիկապես էլ չէինք հասցնի, բայց կարծում ենք նաև, որ շատ տեղերում, այսինքն այդ խնդիրները որ կան, հիմնականում ցավոք, բայց կրկնվում են, և այսպես էլ հնարավորություններից մեկը նաև այդ իրենց կարծիքը արտահայտած տնօրենների համար արտահայտելու տեսակետ։ Հաջորդը Անուշ Ասլանյան, խնդրեմ նախապատրաստվի Նելա Մովսիսյան։ Նելա։ Բարև ձեզ, շնորհակալություն հնարավորության համար։ Հարգելի մասնակիցներ, ուսուցչի մասնակիտությունը այլևս կայթակղիչ չէ այս հասարակության համար, որևէ մեկը չի ուզում գալ և ուսուցիչ աշխատել մեր դպրոցներում։ Մոտակա մի քանի ամիսների ընթացքում մենք կոլապս ենք սպասում բոլորս, ընդհանրում ես Երևանյան դպրոցի տնօրենն եմ, պատկերացնում եմ մարզերում ինչ իրավիճակ է, եթե մենք սեպտեմբերի 1-ը արդեն այս տարի սկսել ենք 4-ից 7 ուսուցչի դեֆիցիտով, և ընթացքում և զնացել են 3-4-ը, և հայտարարություն ենք կախում բոլոր լրատվամիջոցներում,
կրթություն թերթում, այնու ամենայնիվ որևէ մեկը չի ուզում գալ դպրոցում, այլևս աշխատել, որովհետև հեղինակազրկված է ուսուցիչը մեր հասարակության մեջ, այլևս պատվաբեր չէ ուսուցիչ աշխատել։ Այսօր մենք մի իրավիճակում ենք հայտնվել, որ դպրոցում ենք ունենք թոշակառուներ, հյուսյունից բարձր ուսուցիչներ և չունենք դիմորդներ, որովհետև մանկավարժական բուհեր ավարտածները և անգամ այլ բուհեր ավարտածների համար հիմա պատուհան է բացվում, որպեսի գան դպրոց, եթե առաջին անգամ մրցույթը չի իրականանում։ Այնուամենայնիվ ես վստահ եմ, որ այդ ֆիզիկոսը, քիմիկոսը, որ աշխատում է այլ ոլորտներում, ինչ որ մասնավոր ուսումնական կառույցներում, լաբորատորիաներում, մասնավոր հատվածում աշխատանք է գտնում անգամ ցածր աշխատավարձով, չնայած ուսուցիչների աշխատավարձից ցածր էլ այն կողմ որևէ բան հնարավոր չէ պատկերացնել, այնուամենայնիվ իրենք չեն գալու դպրոց աշխատեն։ Եվ դրան զուգահեռ, օրինակ սեպտեմբերին մենք յուրաքանչյուրը սպասում ենք մոտավորապես 10 ուսուցիչի դեֆիցիտ, որովհետև մեզ արդեն տեղեկացնում են մեր գործընկերները, որ հաջորդ ուսումնական տարուց հարգելով դպրոցի տրամաբանությունը, ծանրաբեռնվածությունը, նաև իրենց առաքելությունը, իրենք կձգեն կավարտեն տարեն, բայց այլևս չեն պատրաստում աշխատել դպրոցում, հաշվի առնելով այն դեր ծանրաբեռնվածությունը, պատասխանատվությունը, թե փաստաթղթային ծանրաբեռնվածությունը, անհարկի բյուրոկրատիան, հասարակության վերաբերմունքը, միատ նաև մեր սերիալներում ուսուցչին ինչ տեսքով են ներկայացնում, հա, ծրված բերանով ինչ-որ մի երիտասարդ որպես ուսուցիչ խոսում է, և մեր հասարակության անդամները, որոնք որ մտածում արդեն վաղուց դպրոցը ավարտել են, հա, կոմունիստական ժամանակ, մտածում են հիմա ուսուցիչը այդ տեղը ունի։ Փոխանակ մենք մտածենք ինչպես անենք, որ ուսուցչի հասարակությունը, հարգը, իր հեղինակությունը բարձրացնենք հասարակության մեջ և դարձնենք գայթակղիչ մասնագիտություն։ Մենք սկսում ենք ռեֆորմները երկրորդ-երրորդ կետից, իհարկե այդ ռեֆորմները անհրաժեշտ են, այն որ մենք փոխնախարարը ճիշտ է ասում, որ մենք կանգնած ենք լուրջ խնդիրներ առաջ, էլ ուր ավել կործանվի, հա, կամ կոլապսի ենթարկվի, ճիշտ է ասում, բայց նաև պետք է հասկանանք մեր որ կետից ենք սկսում, ուր ենք գնում։ Առաջին հերթին պետք է մենք մանկավարժական բուհը կարգի բերենք և այնտեղ գուցե ինչ-որ մեխանիզմներ մշակենք, որտեղից որ շրջանավարտը կցանկանա գալ առաջի երկու տարին աշխատել դրոցում, հետո Աստված իր հետ, գուցե իր համար ուսուցիչ կարիերան գայթակղիչ լինի դրանից նաև, մեր դերակատարությունը շատ մեծ, ինչպես մենք կմոտիվացնենք, ինչպես մենք կվերաբերենք այդ երիտասարդ աղջնակին կամ թայն, որ մուտք է գործում, արդյոք չենք վախեցնի դպրոցով, մենք պետք է մեխանիզմ մշակենք, բերենք դպրոց ուսուցիչների, որովհետև հաջորդ տարվանից, եթե նոր չափորոշիչը ուժի մեջ է մտնում, ամբողջովին փոխվում է կրթության պարադիգմը, տրամաբանությունը։ Մենք ամբողջությամբ փոխելու ենք մեր վերաբերմունքը կրթության նկատմամբ, այնտեղ կարողունակությունների վրա է շեշտը դրվում, այդ նշանակում է, որ մեր ուսուցիչների ծանրաբեռնվածությունը տասնապատկվելու է, հարյուրապատկվելու է, մինչև 5-րդ դասարան միավորային գնահատական չդնել, այդ նշանակում է փաստաթղթային ահռելի պորտֆոլիոների ձևավորում, այնտեղ ահռելի աշխատանք է տարվելու, այսօր էլ ասֆարները հարցադրում են ինձ առջև ներկայացրել, իսկ ինչպես է լինելու մեր վարձատրությունը, եթե մենք այսպես պետք է վարձատրվենք և իրականացնենք մինչև հա 4-րդ դասարան, 5-րդ դասարան երեխաների գնահատում ոչ միավորային, այլ պորտֆոլիոների տեսքով, ապա մենք գնանք մասնավոր ուսումնական կենտրոններով և այդտեղ հանգիստ կաշխատենք, հա, դաս կտանք, ապա դասապատրաստող կդառնանք և կլքենք դպրոցը։ Այս պարադիգմի փոխփոխությունը չափորոշ չի, ահռելի կոնսոլիդացիա է պահանջում, ահռելի, մենք որպես ղեկավարներ պետք է լինենք այն մերանը, այն կապող օղակը, որ այն եղած ուսուցիչներն է չթողնեն փախեն դպրոցից, մեր հեղինակությունը, մեր աշխատանքը, մեր այդ թիմային ոգին և մասնակցային կառավարման սկզբունքները, որոնք որ էլ ավելի պետք է արմատավորվեն, այո, այդ բյուջեի ձևավորումն էլ, ինչ պետք է գնվի դպրոցի համար, մենք պետք է մտածենք ոնց անենք, որ այդ գործընթացում ներգրավենք ուսուցչին, ծնողական համայնքը, այլ ոչ թե նրանց ավելի վանենք այդ գործընթացից, տանք ինչ-որ վարչական լայն լիազորություններ ունեցող կոորդինատորի, որ իրականում ինքը գործադիր մարմնում ավելի շատ տնորենի լիազորություններ ունի, քան կոորդինատորի, որովհետև նրա վրա շատ փոխանցված է շատ լիազորություններ, ես վերջացնում եմ։ Այսինքն այս կրթության չափորոշչի փոփոխությունները արմատական պահանջում են
ինտեգրում համերաշխություն եւ մեր եւ ուսուցիչների միջև լայն համագործակցություն եւ համերաշխություն եւ նոր ուսուցիչներ ներգրավելու գործիքներ։ Եթե մենք դրան զուգահեռ կրթական մոդելն ենք կառավարման փոխում եւ դնում ենք турբուլենտ վիճակի մեջ դպրոցը, այստեղ շատ հարցեր են առաջանում, իսկապես մեր գործընկերները շատ նշեցին, որ արդյոք այդ վարչատնտեսական ղեկավարը, կոորդինատորը, տնորենը, ինչ էլ անվանեք, ինքը միևնույն է իր գործառույթների բնույթով տնորենը, որովհետև ներկայացնում է լազոր մարմնում, կազմում է հաստիկացուցակ, տարիֆիկացիա, չնայած դա ավտոմատ գեներացվում է էմիս համակարգում, այդտեղ հատանք էլ չկա անելու առանձնապես։ Այսինքն այդ երկու անձերի միջև լրացուցիչ լարվածություն ու կոնֆլիկտ առաջացնելու արդյունքում մենք արդյոք չենք դնի դպրոցը ավրեշա ցնցումների մեջ։ Եվ եթե կան կառավարման խնդիրներ, իսկ դրանք կան, ես դրանց հետ համաձայն եմ, գուցե անհրաժեշտ է մեզ հետ քննարկումներ լինի ծավալել եւ հասկանալ իրականում այդ կառավարման ճգնաժամի մեջ որտեղ է։ Հաստատ դա վարչատնտեսական ղեկավարի հաստիքի մեջ չէ, որովհետեւ ես դες մի հատ պարս բանաձև բացեմ։ Այդ դպրոցի բյուջեն կազմված է 85-ից 90% աշխատավարձերից ուսուցիչների, որը հաշվապա 10 րոպեում հաշվում տալիս է։ Մնացածը այնտեղ կոմունալ վարձեր են, մի 5%, outsource արվող որոշակի ծառայություններ, IT-ն է, գնումներն է եւ այլն, եւ այնտեղ 3-ից 4% մնում է գումար, որը որ դպրոցը տնորինում է կապիտալ ներդրումների գույք առնելու համար։ Այսինքն գյուղական դպրոցների դեպքում դա 0-ին մոտ գումար է, իսկ Երևանյան ամենահարուստ դպրոցների, մեծ դպրոցների, չգիտեմ, շատ աշակերտ ունեցող դպրոցների դեպքում դա 5-ից 15 միլիոն դրամի մասն է խոսքը։ Այդ գումարը եւ մարդ չի կարողանում արդյունավետ կառավարել եւ ճիշտ կանխատեսումներ անել բյուջեի, ճիշտ գներ անել, որոնք որ այնուամենայնիվ բխում են կրթության բովանդակությունից, նշանակում է այնտեղ այդ մարդը իր տեղում չէ։ Կարելի է նաև վերապատրաստել այդ մարդկանց, կարելի է լիքը գիտելիքներ տալ, բայց ասել, որ մի հատ վարչատնտեսական ղեկավար, որը որ օրական զբաղվածությունը լինելու է իմ հաշվարկով 15-ից 20 րոպե ու առանց ծածկի մարմին, կարծում եմ այդքան էլ նպատակահարմար չէ։ Եվ ես առաջարկում եմ ամենայնիվ շարունակել մեր քննարկումները կառավարման մոդելի փոփոխության հետ կապված, որովհետև այստեղ տնում ենք մեծ ռիսկեր եւ չենք ուզում, որպեսզի դպրոցը հիմա ցնցումներից 5 պակաս նորից ընկնի լրացուցիչ ցնցումների մեջ, եւ պարոն Փախչանյանի ասածն եմ ուզում ամրապնդել, որ այո, նաեւ տնորեն դպրոցի պետք է լինեն ոչ միայն այն մարդիկ, որոնք որ մավարժի որակավորում ունեն, այլ շատ ավելի պայծառ երիտասարդներ կան, որոնք որ կառավարման ոլորտում փորձ ունեն, ուզում են գալ դպրոց, եւ նրանց համար պետք է այդ ուրը փակել, եւ կարծում եմ այդ մանկավարժականի դիպլոմով մարդիկ 30 տարի առաջ ավարտած, չեմ կարծում իրենք լավագույնը կարող են հավակնել, լինել ժամանակակից չափորոշչին համապատասխան կրթության կառավարիչներ։ Շատ բաներ ունեմ ասելու, շնորհակալություն, բայց ժամանակը չի ներում։ Նելա Մովսիսյան, համեցեք։ Բարև ձեզ։ Ես մասնավորապես ուզում եմ անդրադառնալ երկու թեմայի, նախ ՊՕԱԿ-ի տնօրենի մրցույթի կազմակերպման թեմային։ Ես ինքս երկար տարիներ եղել եմ հանձնաժողովի անդամ կառավարության կողմից ՊՕԱԿ-ների տնօրենների թափուրպաշտոնների ընտրության, եւ ճիշտ է, համաձայն կառավարության որոշմամբ իրականանում այդ մրցույթները, հանձնաժողով է կազմվում, սակայն ուզում եմ ֆիքսել, որ այդ մրցույթները այնքան էլ օբյեկտիվ չեն ընթանում։ Կոնկրետ դրոցի տնօրենների բահով նշվեց, որ երկու փուլով է լինում թեստային եւ բանավոր։ Բանավորը դա մի կումիս դրական է, որ հանվել է բանավորը, որովհետեւ հիմնականում մրցույթներում թեստավորման փուլ հաղթած անձը բանավորի ժամանակ, եթե ասենք այսպես ասած ֆավորիտ թեկնածուն չի նախարարության, վյալ համապատասխան նախարարության կողմից, հարցատարապ են անում եւ չի անցնում բանավոր փուլը։ Ես կուզենամ ավելի օբյեկտիվ ընդառնա այդ մրցույթների ՊՕԱԿ-ների տնօրեն կոնկրետ
նաև դպրոցների տնօրենների մրցույթը, և հիմնական այդ տարիների փորձը ասել է, որ այդ հանձնաժողովները ձևական բնույթ են կրում, որովհետև հանձնաժողովը մինչ մրցույթ անցկացնելը հիմնականում դա եզակի մատների վրա մի երկու անգամ է եղել, որ իրոք արժանի թեկնածուն է անցել, մինչ մրցույթը արդեն հարարելը արդեն որոշված է լինում տվյալ պոակի տնօրենի ով լինելը, ուստի կուզենայի, որ այս մասով մտածեիք և փոփոխություններ անցկացնեիք։ Հաջորդ մասը, հաջորդ հարցը, որ վերաբերվում է դպրոցներին, առաջարկում եմ մշակույթը ավելի սերտորեն կապել դպրոցի հետ։ Հիմա այդ աբոնեմենտային ծրագրերն են գնում, թե որքան են իրականանում, որքան չէ, ինքս տեղյակ չեմ։ Հետո դրամաշնորային մրցույթներ է հայտարարում մշակույթի նախարարությունում, մշակույթի այդ մասով, մշակութային մասով, ես առաջարկում եմ, որ մշակույթ դպրոց կապը ավելի սերտաճի, որը ինձ թվում է ավելի արգասաբեր կլինի և կրթության համար, և երեխաների, աշակերտների դաստիարակության հարցում։ Ուղղակի այս երկու հարցերի, այս երկու նկատառումների մասով խնդրում եմ անդրադառնաք, նորից մտածեք։ Շնորհակալ եմ, և պարոն Բագրատյան, դուք եք վերջում, հարցերի փուլում ձեզ հնարավորություն չտվեցի, հիմա համեցեք։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, նախ ճիշտ է, մենք այս քննարկման ընթացքում ես հարցի իրավունք խնդրում եմ մի բանի համար, որ խնդրեի, որ ակտիվ հարցեր տաք, նպատակս դա էր, որովհետև ես ուզում եմ հասկանալ, մենք ինչ ձևաչափով պետք է կազմակերպենք, որ ավելի ակտիվ աշխատենք իրար հետ, պասիվությունը ինձ զարմացնում է, որովհետև կարևորագույն օրենքը, կարծում եմ, պիտի մենք այդ մասին մտածենք։ Հիմա բովանդակության իմաստով, մենք ամեն ինչի մասին խոսում ենք, թե մենք ինչ ենք ուզում, բայց ոչ մեկ չի ասում, աշակերտը ինչ ա ուզում։ Չէ՞ս երեխեքի սա ուզում են, ինչ որ մենք որոշել ենք ազգային ժողովում փոխենք, կառավարությունը փոխենք, իրենց չեն հարցնում, բայց ես կատակ պարսկական ասացված կա, ասում եմ, եթե աշակերտների բոլոր աղոթները հասնի վերև, երկրի վրա ոչ մի ուսուցիչ չի մնա։ Դրա մեջ պարտություն կա, որովհետև դե մենք բոլորս էլ աշակերտ ժամանակ երազում ենք ազատ ժամանակի մասին, ազատ խաղի մասին, բայց ինչևէ այս միջավայրի ձևավորման խնդիրը մենք ունենք, այսինքն հասկանալ ինչ է ուզում աշակերտը, պարզ է, որ մենք աշակերտը բուն իմաստով 4 դասարանի աշակերտ չի կասել, ես ինչ եմ ուզում, բայց արդյոք մնացել են կար չեն նախկինում նյութիսի բան, ինչ ես ուզում դառնալ, իրենք ախրանիկ էին ուզում, մնացել են նույն երազանքած ենք, մենք անցել ենք ախրանիկի էտապը, հաջորդ էտապ, թե մնացել ենք դեռը տեղ։ Այսինքն մենք հասկանանք մեր երեխայի երազանքը, և մեր օրենքների փոփոխությունը պիտի լինի պրակտիկապես, ինչի ենք մենք, ինչի համար ենք փոխում օրենքը, որովհետև երեխան դա չի ուզում, որևէ երեխա կարող է ուզենա 12 տարվա հանրակրթություն, ես չեմ հավատում, որ դա աններելի, անհասկանալի մի մոտեցում, 12 տարի առավելագույնը ես տեսնում կարող է լինել 9 տարի, դա առավելագույնը։ Հա, մենք սարքել ենք դες, որ պիտի նստի, որովհետև կարծում եմ գիտելիքի են պաշարը, որ մենք պիտի դրանք փոխանենք, 8-9 տարում կարող ենք ավարտել, այդ պրոցեսը կարող ենք ավարտել, և հաջորդ 2 տարին թող լինի ավագ դպրոցի համար, այսինքն մենք պետք է գնանք որոշակի խիզախ ճանապարհով, չպետք է վերցրել ենք մի բան կրկնում ենք, ես ասում եմ քննարկենք այս հարցը, եթե բոլորս համախոհ լինենք, եթե համախոհ լինենք կդառնա դա, թարապես լավ ուսուցիչը որը որոշ շատ է սիրում իր աշխատանքը, բայց ավելի լավ ուսուցիչ է նա, ով սիրում է աշակերտին, ավելի քան այն ուսուցիչը, որը ավելի շատ գիրք է կարդում, և կատարյալ այն ուսուցիչը, որ և աշակերտին, և իր աշխատանքը շատ է սիրում։ Հիմա մենք պետք է գտնենք այն ուսուցիչներին, որոնք դա ունեն, և հիմա ամենակարևորը նախորդ բանախոսը կարևոր կետացել, որ այդ մենք պրոբլեմ ունենք ուսուցչության հետ, վարձատրությունը այնպիսին է, որ այլևս որևէ մեկի համար հետաքրքիր չի դպրոցում աշխատել, սա ամենամեծ բարդությունն է մեր համար լինել, մենք սա պետք է մտածենք ինչպես պետք է հաղթահարենք։
տեսեք, մենք զուտ ասասվածքի իմաստով բոլորս հետ ասասվածք գիտեք, որ կա Ճապոնիայի վարչապետին հարցնում են, ինչի է ձեր մոտ հասարակության զարգացում, պետության զարգացում այդպես հրաշալի ձևով կատարվել, նա բացատրում ասում, պատգամավորի չափ աշխատանք, նախարարի չափ լիազորություն, կայսրի չափ պաշտամունք, տվեք ուսուցչին և տանակ նման երկիր, բայց մենք մեր բազան այսօր վարչատրության ինչ հնարավորություն է տալիս, այդ բազան, այսինքն մենք մեր ունեցած գիտելիքով, մեր ուսուցչության, մանկավարության այսօրվա վիճակը թույլ տալիս է, որ օրինակ մեր ընկերը ասեց պատգամավորի չափ աշխատավարձ տանք ու մենք բոլորը ծափարեցինք, ես եթե ուզում ենք ասենք դրա ծափարենք, ուրեմն եկեք $10,000 տանք, շատ ծափարենք, բայց մենք պետք է դրան համապատասխան գիտելիք ունենանք, ժողովուրդ ջան, դրա համար են չէ դրել ենք խրախուսման մեխանիզմը, սա աշխատող մեխանիզմը, թե չէ ես վստահ չեմ, որ աշխատող մեխանիզմը, ես ավելի շուտ կարծում, որ ընդերքից պիտի այդ մանկավարժությունը գա, այլևս այն մանկավարժությունը, որ մենք որդեգրել ենք, որ ժառանգել ենք, բերել հասցրել ենք, ինքը այլ խնդիրներ էր լուծում, օրինակ երրորդ դասար մեր դասվարը Մատրոսովի մասին պատմում էր, մենք բոլորս աշակերտները լացում էինք, այդ սխրագործություն մեր վրա թողել էր մոգական ազդեցություն, բայց այսօր կարողա դա երբեք ծիծաղեն վրիտաս, ես ինչ ես խոսում, ինչ Մատրոսով, ինչ դզոտ, այսինքն արժեհամակարգային փոփոխությունը պետք է բերի համարժեք մանկավարժություն, այսինքն մենք խոսք ունենք, չէ՞ թե ուզում ես երգը լսել, ժամանակի շունչը դարձիր, արդյոք մեր մանկավարժությունը ժամանակի շունչը սպասարկում է, արդյոք մենք դրա համար եմ ասում, նորից գնանք մեր հետի առաջի հարցին, արդյոք մեր երեխան ցանկանում է այնպիսի կրթություն, որ մենք իրան հրամցնում ենք ու պարտադրում ենք ու 12 տարի, ինչ պարոն Բլերն ասաց, դստացնում ենք, որ մի բան սովորի, որը հավանաբար իրան պետք չի, մենք ենք որոշել, որ իրան պետք է, մենք պետք է ոչ իրան գիտելիք տանք, այլ պետք է սովորեցնենք, որ ինքը գիտելիքը ստանա, վերցնի այդ գիտելիքը, այսինքն սրանք նոր հմտություններ են, որ թե ես որ շատ էլ ուզենամ, չեմ կարող դա մատուցել, շատ գիտելիք ունենալը ավելի հեշտ մենք կսովորենք, քան կսովորացնենք, վստահ մենք ավելի հեշտ ինքներս մեր վրա աշխատենք, ինչ որ բան կսովորենք, քան այդ նույն հեշտությամբ կարող ենք սովորեցնել, սա փաստ է, այս իմաստով ես կարծում եմ միայն միասին աշխատելով, ոչ թե այս ձևաչափով միայն, սա լավ ձևաչափը, բայց գտնենք ավելի լավ ձևաչափեր, նախորդ ինչ-որ թեմատիկա վերցնենք, քննարկենք նոր գան, որ պատասխանենք բանախոսելու, բանախոսության, բանավեճով մենք կարող ենք գտնել լավագույն ձևաչափերը, բայց այն ինչ-որ արվում է, շնորհակալություն կազմակերպողներին, որ սա ճանապարհը, մենք առաջարկենք ավելի լավ ֆորմատներ, շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ պարոն Բագրատյան, և մինչև Տիկին Անդրեասյանի խոսքը փոխանցեմ, որպես նաև ձեր խոսքի շարունակություն, այո, սա միակ ֆորմատը չէ, և ես նաև քիչ առաջ նշեցի, որ ունեցել ենք տարբեր քննարկումներ, այստեղ դալիճում ներկա շատերի հետ առանձին հանդիպել ենք և հանձնաժողովի ֆորմատում, և նաև նախարարությունում, ես էլ որպես առիթ օգտագործեմ, ասեմ, որ որևէ խնդիր չունենք, և սա թող լինի ամենահասանելի հանձնաժողովը, դուք այլ հանձնաժողովից եք մի նեղացեք, բայց մեր ավելի հասանելի թող լինի, և չի եղել այսքան ժամանակ որևէ դեպք իմ հանձնաժողովի անդամների կողմից, որ առաջարկ լինի քննարկման կամ հանդիպման, ես մերժեմ, նորից եմ ասում, էլի ազատենք ցանկացած հարցի վերաբերյալ, եկեք հասկանանք, որ այնպես չի, որ այս օրենքը ընդունում ենք կամ ընդունելուց հետո ինքը այսպես աստվածաշնչման չի փոփոխվում, միշտ կարելի է փոփոխել, և ոչ մենք, ոչ կարծում եմ նախագծի հեղինակը միանշանակ չի պնդում, որ այս լուծման տարբերակը լավագույն լուծման տարբերակն է, բայց ինչ-որ բան չանել, ինչպես նաև բանախոսների շատերը նշեցին, էլիավիճակը փոխելու համար, կարծում եմ ավելի սխալ է, և հենց այս կոնտեքստում էլ առաջիկայում էլ կլինեն քննարկումներ, միանշանակ ասեմ, որ ըստ կանոնակարգի երկրորդ ընթերցմանը դեռ 15 օր մի քիչ ավել ժամանակ ունենք, դրա համար էլ նախատեսել էինք այս քննարկումը ավելի շուտ իրականացնելու, որպեսզի այս ժամանակահատվածում ստացած առաջարկները նաև մեկ հնարավորինս ներառենք նախագծում, որովհետև եղան ելույթներ, որ օրինակ մի ելույթում առաջարկը հակասում էր մեկ այլ ելույթի առաջարկին, բնականաբար մեր նաև հանձնաժողովի խնդիրն է այդ բոլորը մեկտեղել և գտնել գոնը այս պահին լավագույն լուծումները։ Հնչեցված մտքերի մասով շատ կարճ մինչև ձեզ խոսքով խանցեմ, Տիկին Անդրեասյան, գուցե հետո հնարավորություն չունենամ, կարող եմ ասել, որ ինձ մոտ տպավորություն էր, որ գուցե մենք ունենք նաև իրազեկվածության որոշակի խնդիր, որովհետև շատ հարցեր բարձրաձայնվում էին, որոնք
Ցավոք սրտի Տիկին Անդրեասյանի 30 ռուբլանոց ելույթում կար մանրակրկի դրա վերաբերյալ տեսակետ, պատասխան, բայց անգամանից հետո լինում էին հարցադրումներ կամ ելույթներում հնչեցում էին տեսակետներ, որոնք նույն Տիկին Անդրեասյանի ելույթին հակասում էին։ Սա ինձ ևս մեկ անգամ, այսպես ասած, նորից եմ ասում, տեղի կտալիս մտածելու, որ մենք ունենք իրազեկվացիան խնդիր, և կարծում եմ Տիկին Անդրեասյան ճիշտ կլինի նախ և առաջ ընստան օրենքների հետ գուցե անցկացնել որոշակի, երթային օրենքը ընդունվի, այս տարբերակով կամ այլ տարբերակով որ կփոփոխենք, կարծում եմ անհրաժեշտում կա իրենց հետ ևս մեկ անգամ այդ կոնսուլտացիաների, որովհետև ամեն դեպքում առաջին կիրառողը իրենք են, և եթե օբյեկտիվորեն իրենք չեն հասկացել կամ չեն ընկալում այդ փոխհարաբերությունները ինչպես պետք է լինի, ուրեմն այդտեղ խնդիր կա, կարելի է իրենց հետ աշխատել։ Մյուս մասով, ինչպես ասացի, շատ-շատ առաջարկներ կային, որոնք մեծամասամբ ընդունված էին։ Հիմնական մտահոգությունը նաև գրավոր էինք ստացել մի շարք կազմակերպությունների և անհատների կողմից, կարծես թե կառավարման մասի այդ երկու ինստիտուտների փոխհարաբերությանն են վերաբերում։ Ասեմ, որ առաջին ընթերցումից հետո Իդրաֆթում այս պահին դրած նախագծով մենք կարելի ասել մոտ 50%-ով ավելի ենք որոշակիացրել, բայց լսելով այս ելույթները կարծում եմ հնարավոր նաև այլ փոփոխություն կատարվի, որպեսզի ավելի որոշակիացի, որտեղ բոլորի նպատակը մեկն է։ Եվ վերջում շնորհակալություն եմ հայտնում բոլորիցդ, և եթե անկեղծ, իմ ընդդիմադիր գործընկերներ ասում էին, որ տնօրենները վախենում են, ես ուզում եմ ասել, որ շատ ուրախ եմ, որ այսօր ամենահամարձակ և այսպես ասած բովանդակային առակական քննադատությունը Տիկին Գալստյան կարծում եմ դուքել համոզվեց, որ տնօրենների կողմից էր, ինքս ասած որևէ մեկին ես անձնապես կարծես թե չեմ հրավիրել։ Ինչպես մեր քննարկման սկզբում ասացի, եղեք անկեղծ, անկաշկանդ, ինչի համար շնորհակալ եմ և հնչեցված բոլոր տեսակետների և կարծիքների համար։ Տիկին Անդրեասյան, ձեզ ևս 10-15 րոպե, 10 րոպեա նախատեսված, բայց եթե ավել լինի, հա, մինչև 4-ը մենք ամեն դեպքում ժամանակ ունենք, նայեք ըստ նախասիրության։ ԵՒս մեկ անգամ շնորհակալ եմ բոլորիցդ, բացենք, ներկայացրեք առաջարկներ։ Շնորհակալություն, պան Գաբրելյան, առաջին հերթին կուզեի շնորհակալություն հայտնել բոլոր այն ելույթների, առաջարկների, հնչած մտքերի, հարցերի և քննադատության համար, որ այսօր լսեցինք, և կարծում եմ, որ ինչպես և սկզբում էի ասել, մենք լսումներից հետո ունենանք մանրամասն քննարկում, կարծում եմ, թե ես, թե նախարարության իմ գործընկերները գրառել ենք բոլոր այն դիտարկումները, որ հնչել են, և պատրաստվում ենք բոլոր այդ կետերի շուրջ առանձին քննարկումներ ունենալ, հասկանալու, թե որ կետերում է, որ ենք լրացուցիչ աշխատանքի կարիք, որ կետերն է, որ պետք է նորից խմբագրվեն, որ կետերն է, որ պետք է նորից քննարկվեն, որովհետև ինչպես նշեցի սկզբում, փոփոխությունը կարևոր է, բայց կարևոր է, որ այդ փոփոխությունը լինի հնարավորին լավ մշակված, որակյալ և քննարկված։ Հետևաբար կարծում եմ, որ այստեղ մենք չունենք որևէ խնդիր, և կարող ենք քննարկել նույնիսկ այն առաջարկները, որոնք որ այս պահին, և խոստովանեմ, որ հնչել են նաև այդպիսի առաջարկներ, նույնիսկ բարդ են պատկերացնում ընդհանուր համակարգի մեջ։ Այո, պան Գաբրելյան, ես էլ ունեմ տպավորություն, որ չնայած փորձել էի խոսքս կառուցել հնարավորինս ամբողջական անդրադառնալով տարբեր բաղադրիչներին, բայց մեր մասնակիցներից ոմանք շեշտադրումներ էին անում կոնկրետ բաղադրիչների վրա, և այդտեղից ստացվում էր տպավորություն, կարծես թե մյուս կոմպոնենտները բավարար ուշադրության չեն արժանանում։ Ու ես կուզեի այս ամփոփիչ խոսքը օգտագործել, մի կողմից անդրադառնալով այն հարցերին, որոնք հնչեցին իբրև հարց, մյուս կողմից բացատրելով, թե իրականում ինչ ենք ուզում անել այս փոփոխությամբ։ Շատ պարզ, սա ամբողջական փոփոխություն է, սա հանրակրթության համակարգի փոփոխություն է, և հանրակրթության համակարգի փոփոխությունը միայն օրենքի այս նախագիծը չի։ Եթե մենք այս տրամաբանությունը ի սկզբանե չընդունենք, կգնանք այն հակասություններին, որ առաջանում են մեզ մոտ, երբ որ սկսում ենք անդրադառնալ այս կամ այն դրույթին։
Եվ ես պետք է նորից հղեմ նրան, ինչ ասացի։ Հանրակրթության համակարգի փոփոխությունը հնարավոր է միայն, երբ որ մենք փոխում ենք, ներդաշնակորեն համապատասխանեցնում ենք դրա տարբեր բաղադրիչները։ Չենք կարող փոխել չափորոշիչը, բայց չփոխել ուսուցչին ուղված մեր քաղաքականությունը։ Չենք կարող փոխել չափորոշիչը, բայց չփոխել դպրոցի ֆինանսավորման կարգը։ Չենք կարող փոխել չափորոշիչը, բայց չփոխել դպրոցի կառավարման մոտեցումը, որովհետև դա ուղակի չի աշխատի։ Եվ ես հիմա կփորձեմ շատ պարզ բացատրել ինչու։ Մենք շատ ենք խոսում, որ այժմ Տավուշի մարզում փորձարկում ենք նոր չափորոշիչները։ Եկեք պատկերացնենք, ինչ է դա նշանակում ֆինանսական տեսանկյունից։ Դա նշանակում է, որ մենք փոխում ենք նաև դպրոցի ֆինանսավորման ձևը։ Սկսեմ ամենադետալային հարցից։ Ինչպես է կառուցվում ուսուցչի աշխատանքը։ Այստեղ հարց բարձրացվեց դասվարների բնութագրային գնահատման աշխատանքի ծավալի մասին։ Դեռևս օգոստոսին նախարարության կայքում մենք տեղադրել ենք Տավուշի մարզում տարիֆիկացիաների կազման առանձնահատկությունների կարգը, որը հնարավորություն է ընձեռում ծանոթանալ եւ տեսնել ինչ ենք առաջարկում։ Եվ որտեղից պարզ է, որ դասվարների համար, տարրական դասարանների ուսուցիչների համար ավելի ճշգրիտ լինելու։ Մենք առաջարկում ենք այլ կառուցվածք, եւ դա 18 դասավանդվող ժամն է։ 18 դասավանդվող ժամը շաբաթական։ Միջին եւ ավագ դասարանների համար դա 20 շաբաթական դասավանդվող ժամն է։ Այսինքն, այստեղ բարձրացվող այն հարցը, որ ուսուցչի աշխատաժամանակը կարիք ունի վերանայման, մի բան է, որը բխում է նաև չափորոշչից։ Այո, չափորոշը մեզ ասում է, բազմազանեցրեք գնահատման ձևերը, մենք պետք է ուսուցչին տան ժամանակ, որպեսզի նա այդ աշխատանքը անի, եւ պետք է վարձատրենք այդ աշխատանքի համար։ Այո, եւ այստեղ է նաև, որ եթե ուշադրություն դարձնեք, որ տեսնեք, որ ուսուցչի 1 դասավանդվող ժամի արժեքը բարձրանում է դրանից ելնելով, որովհետև մենք չենք պատրաստվում ընդհանուր տրամադրվող գումարի, որը կրճատում անել։ Երկրորդ հատվածը, ինչպես է փոխվում ֆինանսավորումը։ Ես իմ խոսքում նշեցի, որ այս պահին գյուղական դպրոցներում, միջնակարգ դպրոցներում եւ հիմնականում քաղաքային բնակավայրերում գործող ավագ դպրոցներում մենք ունենք անհավասար իրավիճակ, որ այդ դպրոցներում հոսքային ուսուցման հնարավորություններ չկան։ Ինչ ասում նոր չափորոշիչը։ Ասում է, մենք անցնում ենք անհատականացված դասացուցակի, ավագ դպրոցի մակարդակում, եւ մենք պատրաստ ենք ֆինանսավորել անհատականացված դասացուցակը, որովհետեւ յուրաքանչյուրս հասկանում ենք, որ սա նշանակում է լրացուցիչ ծախս պետության համար։ Հետևաբար, այո, սա նաեւ ֆինանսավորման փոփոխություն է։ Երրորդ կոմպոնենտը, դուք գիտեք, որ այսօր կա տարրական միջին եւ ավակ աստիճանի նվազագույն եւ առավելագույն ժամաքանակներ, եւ պետական դպրոցը ֆինանսավորվում են որոշակի միջինացված ժամաքանակով։ Եվ սա սահմանափակում է դպրոցների հնարավորությունները, օրինակ տարբեր խմբակներ ունենալու, լրացուցիչ կրթական ծրագրերի համար միջոցներ գտնելու։ Եվ չափորոշիչը նաեւ իր փոփոխությամբ ասում է, որ մենք պետական դպրոցներին ֆինանսավորելու ենք առավելագույն ժամաքանակով, ինչը նշանակում է, որ յաշխավորելու ենք արտադասարանական, արտադպրոցական համարվող գործունեության ֆինանսավորումը։ Հետևաբար, այո, չափորոշիչը ենթադրում է, որ մենք ամբողջական փոփոխություն ենք գնում։ Եվ այո, երբ որ խոսում ենք ֆինանսավորման մասին, մենք չենք խոսում այսօր գործող ֆինանսավորումը բաշխելու մասին, որտեվ կներեք, մենք բոլորը շատ լավ գիտենք, ինչպես է գոյանում այդ բյուջեն եւ ինչի վրա ծախսվում։ Եվ այսօրվա խոսակցությունը հենց այն մասին է, որ այդ ֆինանսավորումը դպրոցներին զարգացման հնարավորություն չի տալիս։ Հետևաբար, երբ որ ասում ենք ֆինանսավորման կարգը պիտի փոխվի, խոսում ենք նաեւ այն մասին, որ պետք է զարգացման տանող ֆինանսավորման մոդել դնենք։ Եվ դա աշակերտ թվով ֆինանսավորումը չի, այո։ Այստեղ մեր գործընկերը ցավոք հիմա կարծես դահլիճում չի, բուհական դպրոցների հարց բարձրացրեց։ Բայց չէ՞ որ ես էլ նշեցի, որ սովորող թվով ֆինանսավորումից անցում ենք անում ֆինանսավորման նոր կարգի, որը նաև, այո, պետք է ընձեռի հնարավորություններ, ստանալու միջոցներ այն բոլոր
աշխատանքների իրականացման համար, որ այսօր խնդրահարույց են։ Եվ ես կուզեի մատնաշել, որ մենք նախատեսում ենք նաև նոր գործիքներ, որոնք օրենքով արդեն իսկ նախատեսված են։ Խոսքը դպրոցների լրացուցի ֆինանսավորման կարգի մասին է, որ կա նույնիսկ գործող օրենքով, բայց չի կիրառվել։ Եվ այդ լրացուցիչ ֆինանսավորումը կարող է տրամադրվել դպրոցներին նրանց ցուցաբերած արդյունքի իմաց։ Այսինքն, բարձր կատարողական ցուցանիշներ ունեցող դպրոցները կարող են լրացուցիչ ֆոնդեր ստանալ, որով կարող են իրականացնել զարգացման ծրագրեր։ Եվ ես կուզեմ, որ մենք այս քննարկումներն ունենում ենք, պարզ պատկերացնենք ամբողջ համակարգը, որ պետք է աշխատի։ Այստեղ շատ հնչեց մտահոգություն այն մասին, որը նաև առնչվում էր վարչատնտեսական մասի կարգավորման հետ, որ դպրոցներն ունեն շենքային պայմաններ, գույքային խնդիրներ, լաբորատորիաներ են պակաս։ Այո, այդպես է։ Իհարկե, մենք շատ իրավիճակներ ունենք, որոնք անթույլատրելի են։ Մենք ունենք դպրոցների 5%, որոնք կոյուղի չունեն։ Մենք ունենք դպրոցներ, որոնք ջրամատակարարում չունեն։ Մենք ունենք դպրոցներ, որտեղ երեխաների գտնվելը անվտանգ չի։ Դրանք սեյսմիկ առումով խոցելի դպրոցներ են։ Սա որևէ մեկի համար նորություն չի։ Բայց կարծում եմ, մենք բոլորս տեսել ենք նաև կառավարության ծրագիրը։ Տեսել ենք դպրոցների շինարարության, հիմնանորոգման, վերանորոգման, նոր դպրոցների կառուցման այն ծրագրերը, որ կան։ Միայն այս պահին, այս տարվա բյուջեով, տարբեր ծրագրերով մենք 103 դպրոցներում նման աշխատանքներ ենք իրականացնում։ Եվ այդ աշխատանքները շարունակական են, եւ հաջորդ տարիներին ընդգրկելու են նորանոր դպրոցներ։ Մենք խոսում ենք այն մասին, որ կառավարության ծրագրով հստակ ամրագրված է, որ բոլոր դպրոցները ստանալու են բնագիտական առարկաների, ինչպես նաև տեղեկատվական տեխնոլոգիաների ուղղությամբ լաբորատորիաներ։ Սա պետությամբ արտավորությունն է, որ մենք ստանձնել ենք։ Եվ սա նշանակում է, որ դպրոցի կառավարման այն մոդելը, որ մենք առաջարկում ենք, նաև պետության հավելյալ պատասխանատվություն է, որտեղ պետությունն ասում է տնորեն եւ սիրելի ուսուցիչներ, ձեզ չպետք է հետաքրքրի դպրոցի գույքային հագեցվածության խնդիրը։ Դա մեր պարտավորությունն է ապահովել, որպեսզի յուրաքանչյուր երեխա մեր երկրի յուրաքանչյուր բնակավայրում գնա անվտանգ դպրոց, գնա բավարար շենքային պայմաններ եւ հագեցվածություն ունեցող դպրոց։ Իսկ դուք, խնդրում ենք, այդ պայմաններում զբաղվեք երեխաների կրթության կազմակերպմամբ եւ կազմակերպեք այդ կրթությունը այնպես, որպեսզի մենք ստանանք այն քաղաքացիներին, որոնք կարող են թե իրենց իրացնել հանրային կյանքում, թե դրանով իսկ նպաստել երկրի զարգացմանը։ Եվ այստեղ հնչեց եւս մի շեշտադրում, ես շատ լավ չհասկացա ինչու հնչեց, բայց քանի որ հնչեց, անդրադառնամ նաեւ դրան։ Երկրի շահեր պատահական չէ, որ նշում եմ, որովհետեւ հանրակրթության նոր պետական չափորոշիչը, ինչպես ես նշեցի, հիմնված է ամբողջական կարողունակության հասկացման վրա, որը գիտելիք է, հմտություն է, արժեք է եւ դիրքորոշում է։ Եվ ես պատահական չի, որ իմ առաջին խոսքում նշեցի դաստիարակության խնդիրը։ Ինչ նշանակում է, որ այո, մենք ձևակերպել ենք, որ դպրոցը պատասխանատու է նաեւ նրա համար, թե ինչ արժեքային դիրքորոշումներով մարդիկ ենք մենք ձևավորում դպրոցի ավարտի։ Եվ այստեղ, եթե որևէ մեկը միջև ելույթն ունենալը բացեր չափորոշիչը, որը արդեն շուրջ 1 տարի է հաստատված, կկարողանալ կարդալ առանցքային կարողունակությունները, որոնք հստակ շեշտադրում են երկրի շահերի գիտացման առաջնահերթությունը, շեշտադրում են հայրենիքի հանդեպ սիրո զավորման կարևորությունը եւ շեշտադրում են ազգային ինքնության, մշակույթի, ճանաչողության, պահպանման եւ զարգացման խնդիրները։ Ես չեմ հասկանում, ինչքան կարող ենք մենք խոսել նույն բաներից, որոնք գրված են պարզ, գրված են հասկանալի, եւ կարծում եմ, չպետք է ժամանակը կորցնենք այդ ամենը նորից քննարկելու համար։ Վերջինը, շատ չարչրկված հարց, պարոն Վագրատյան, որ բարձրացրեցիք 12-ամյա կրթության մասին։ Ես կարծում եմ, այդ խոսակցությունները երբեք չեն դադարի, բայց մենք պետք է փորձենք փոխել կրթության տևողության հանդեպ մեր մոտեցումը։ Գիտեք, մենք մի իրավիճակում ենք,
Երբ որ սովորելը ավարտ չունի, մենք ենք սովորում, մեզնից յուրաքանչյուրը, ամեն վարկյան և իր կյանքի յուրաքանչյուր պահին։ Եվ ես կարծում եմ, մենք ոչ թե պետք է ասենք, թե քանի տարի պետք է սովորեն մեր երեխաները, այլ մենք պետք է ասենք, ինչ ենք մենք սովորեցնում մեր երեխաներին այդ տարիների ընթացքում։ Եվ եթե դուք նայեք տարբեր երկրներում կրթության տևողությունը, հատկապես այն երկրներում, որոնց կրթական արդյունքն ու ցուցանիշները բարձր են, ապա կտեսնեք, որ հիմնականում 11 տարուց ավելի քիչ տևողություն շատ հազվադեպ կարող ենք հանդիպել։ Երկրներ կան, որոնք ունեն զարգացած կրթական համակարգ և արդյունքներ, որտեղ կրթական տևողությունը նույնիսկ ավել է և հասնում է 13-14 տարվա։ Իհարկե, խոսքն այստեղ հիմնականում վաղ մանկություն նաև իջնելու և նաև նախադպրոցական տարիքի կրթության որոշակի տևողություն պարտադիր դարձելու մասին է։ Եվ կարծում եմ, որ այդ բոլոր փորձառությունները մեզ ցույց են տալիս նաև այն խնդիրները, որ մենք ունենք, և այն ճանապարհները, որոնք կարող ենք գնալ։ Ու վերջում, խոսամփոփելով, ես կուզի նշել, որ միշտ բաց լինելով և պատրաստակամ լինելով բոլոր քննարկումներին, մի դեպք եմ ուզում պատմել, որը ինձ վստահություն է ներշնչում, որ մենք այդ փոփոխությունները միասին կարող ենք իրականացնել։ Եվ այդ դեպքը առաջին հերթին առնչվում էր տնորեններին։ Նախորդ տարի, արդեն ոչ նախորդ, 20 թվականի աշնանը նոյեմբերի 10-ին, մեր երկրի համար խիստ ճակատագրական և խիստ անհասկանալի և անոր ժամանակահատվածում մենք գտնվում էինք դպրոցական արձակուրդի ընթացքում։ Արձակուրդի, որին գնացել էինք ստիպված, ելնելով համավարակի և պատերազմական իրավիճակի արկայությունից։ Արձակուրդը պետք է ավարտվեր նոյեմբերի 13-ին։ Եվ այնպես էր ստացվել, որ մենք դեռևս նախընթաց շաբաթ պլանավորել էինք տնորենների հետ առցանց խորհրդակցություններ, օգոստոսյան խորհրդակցությունների ֆորմատով, երբ օրերի ընթացքում պետք է հանդիպեինք բոլոր տնորեններին։ Երբ որ ամսի 10-ի առավոտյան ես գնացի աշխատանքի, իմ գործընկերները ինձ հարցրեցին, արդյոք լուրջ եմ մտածում, որ իրոք այդ նարկումները տեղի կունենան։ Անկեղծ ասած, ես չէի էլ ուզում այդ հարցի մասին մտածել և ուղակի նշանակված ժամին միացանք հանդիպմանը։ Եվ բոլոր 400 տնորենները միացել էին այդ հանդիպմանը առավոտյան, հետո օրվա երկրորդ կեսին, հետո մյուս օրը և հետո մյուս օրը։ Սա է իմ վստահության հիմքը, որովհետև ես գիտեմ, որ մենք համակարգում ունենք մարդիկ, և այդ մարդիկ շատ են, որոնց համար մեր երեխաների կրթությունը կարևոր է, և որոնց համար կարևոր է, որ այդ կրթությունը լինի որակյալ։ Հետևաբար բոլոր դժվարությունները հաղթահարելի են, և բոլոր քննարկումները կարող են լինել արդյունավետ։ Շնորհակալություն։ Շնորհակալ ենք նաև ձեզ, Տիկին Անդրեասյան, և այսքանով մենք մեր նախատեսածից դեռ մի 15 րոպե շուտ ավարտեցինք մեր քննարկումը։ Կրկին հիշեցնում եմ, որ ձեր բոլոր դիտարկումները գրի են առնվել և դրանց մեծ մասը կարծում կարելի է նաև հենց այս փուլում ընդունել, իսկ հաջորդ փուլի համար նորից սիրով բացենք քննարկումների և առաջարկների համար, ևս մեկ անգամ շնորհակալ եմ բոլորիցդ։